կամները, որոնք մեր կողմ ձևաչափով համագործակցում են Հայաստանի Հանրապետության հետ, ինչպես գիտեք Հայաստանը, Հունաստանը եւ Կիպրոսը ունեն համագործակցության ձևաչափ եւ մենք բոլոր բնակավարներում համագործակցում ենք ներառյալ նաեւ մեր սփյուռքերի հետ հարաբերություններում։ Հետևաբար այսօր մեզ հետ ներկա է Հունաստանի Սփյուռքի գծով արտգործ նախարար, արտաքին գործերի փոխնախարար Անդրեաս Կացանյոտիսը, ինչպես նաև Կիպրոսի նախագահական հանձնակատար Ֆոթիս Ֆոթյուն։ Ես ուզում եմ սկսել բեմ հրավիրելով պարոն Կացանյոտիսին եւ նա կուզի մի քանի խոսք փոխանցել։ Առաջինը գալիս է Հունաստանի նախագահական հանձնակատար Ֆոթիս Ֆոթյուն։ Honorable High Commissioner for Diaspora of Armenia, my dear friend Zareh, Honorable Deputy Minister of Foreign Affairs of Greece, my dear friend Andreas, distinguished guests, ladies and gentlemen, it is a true pleasure and a distinct honor to attend this year's Global Armenian Summit on Diaspora Issues, which is organized by the Office of the High Commissioner of Diaspora Affairs of the Republic of Armenia. This summit provides a unique opportunity for all participants to hold productive discussions and identify ways and means for discussing challenges and problems of universal importance for diaspora representatives and their local counterparts. I extend my heartfelt congratulations to the organizers and especially my friend Zareh and his friends, associates. You have done a very good job, my friend, and congratulations. The trilateral cooperation among Cyprus, Greece, and Armenia is a reflection of our countries' long-standing and brotherly relations. The tangible results of our cooperation always serve the benefit of the people of our countries and are encouraging us to seek further joint planning actions and strategies. The Armenian, Cypriot, and Greek people, dear friends, do not share only strong cultural, religious, economic, and other social bonds. We are united by our joint struggles for survival, as well as by a deep and profound respect to the international law, the universality of human rights, and for international stability. In this regard, we all heartily cherish the evolving political cooperation and the subsequently closer mutually beneficial ties between the government of the Republic of Cyprus, the government of the Hellenic Republic, and the government of the Republic of Armenia. While the past legacy of Armenians of Cyprus are the best ambassadors of Cyprus-Armenia relations, we are currently seeking to complement this legacy by exploring new areas of cooperation. In that regard, I will not cease to reiterate that Armenia should always consider, my friends, Cyprus as her best supporter and ambassador within the European Union. The Armenian community in Cyprus is characterized by its long history, as well as its vibrant and extrovert nature.
Its profound and distinct positive influence can be witnessed everywhere in our country. We have around 4,000 Armenians living in Cyprus, which are an indispensable part of our society. We encourage this community, especially the new generation, to know their roots, their history, and their culture. We are doing our best through schools and other initiatives to support them. Dear friends, Cyprus was the first country to address the recognition of the Armenian genocide at the UN General Assembly of 1965. The House of Representatives of the Republic of Cyprus has been one of the first parliaments, the second in the world, to adopt a resolution on the recognition of the Armenian genocide in 1975. In fact, the House of Representatives of the Republic of Cyprus, with its relevant decision on April 2, 2015, has criminalized the denial of the Armenian genocide. Ladies and gentlemen, the organized diaspora of our countries, the three countries, has proved in the past how powerful and influential they can be. Their energy, your energy, means and vision could become powerful assets of our countries. On the 24th of June, we have signed in Patra, Greece, a trilateral memorandum of understanding on diaspora issues. The MOU further strengthens and deepens the cooperation between Cyprus, Greece, and Armenia. Yesterday, we have agreed to further develop cooperation through the implementation of specific initiatives involving the diaspora, with emphasis on youth, especially on youth. The new generation is the future, my friends, of our countries. Business and initiatives in France, UK, USA, and Australia. It is widely known that our diaspora in the aforesaid countries is well organized and has excelled in representing their fatherlands abroad. In the same context, I am looking forward to welcoming my counterparts, my friends Zarek and Andreas and their associates, to Cyprus next month for the photo exhibition dedicated to the three tragedies of the 20th century, namely the Turkish invasion in Cyprus in 1974, the genocide of the Greeks upon us in 1919, and the Armenian genocide 1915. We consider this a very important event, a very important initiative carrying powerful messages. Ladies and gentlemen, distinguished guests, Cyprus remains the only divided country in the European Union. It still suffers from the 1974 illegal Turkish invasion and the continued occupation of 1/3 of its territory. Since 1974, we are working hard to reach a settlement and reunite our island. The Cyprus issue is a priority one that currently remains on a profound stalemate due to the intransigent and provocative stance of occupying Turkey. Instead of working towards achieving a peace, Turkey, to the contrary, is launching threats aiming to destabilize our countries and broader region. Dear colleagues, dear friends, let our presence here today to send the important message of our joint determination
to enhance our cooperation to the benefit of our countries and diasporas. Dear Zarek, thank you once again for the invitation and the hospitality. It has been, my friend, an honor and a pleasure for me to be here and participate in this very special event for diaspora here in Yerevan. You have one of the most vibrant diasporas all over the world, and you are very lucky, my friend. I wish you every success in the deliberations of your summit. Thank you very much. Thank you, dear Fotis. I am very lucky indeed, and I do realize that. And part of my luck is present here in this audience. And thank you for those kind words. I assure you and Andreas, you as well, that our cooperation will deepen in the future, and we have much good things to do. But with much ado, I would like to invite now Հայրեն ասեմ, իսկ այժմ կուզեմ հրավիրել Հունաստանի Հանրապետության փոխ արտգործնախարար Անդրեաս Կացանյոտիսին, որը կներկայացնի իր խոսքերը։ Your Excellency, High Commissioner for Diaspora Affairs, dear friend Zare, Your Excellency, Presidential Commissioner for Humanitarian Affairs and Overseas Cypriots, dear friend Foti, Your Excellencies, distinguished guests, dear friends, it's my great honor and pleasure to address your important gathering, the Global Armenian Summit, which takes place here in the beautiful city of Yerevan. I'm truly happy to find myself among dear friends just a few months after our last trilateral meeting in my hometown, Patras. It was in Patras that we also signed the important Memorandum of Understanding between Greece, Cyprus, and Armenia, setting the foundation for an intensified cooperation of our three countries in the field of the diaspora. On a bilateral basis, our two countries have already a long tradition of cooperation in this area, which culminated in the signing of the Memorandum of Understanding in 2017. Our trilateral cooperation makes all the more sense as Armenia, Cyprus, and Greece have a rich historical background and strong spiritual, cultural, and religious bonds. The traditional ties of friendship between our peoples are based on shared values, parallel history, and long-lasting community links and vast diasporas around the world. Our common Orthodox Christian faith is yet another cohesion factor among our nations. In the past, our peoples went through very similar, often tragic historical events. Having learned our lessons, we persevered as nations and live today in our independent states. However, we shall never stop working together in order to achieve international recognition of the Armenian and Pontian genocide, as well as rectification of the illegal occupation in the northern Cyprus. We are going to witness a manifestation of this commitment with our first common project, which is the upcoming photographic exhibition on the three national tragedies of the 20th century, opening in about 2 weeks from now in Nicosia. Dear friends, engagement and networking with the diasporas is an important strategic function in today's challenging times. Diaspora communities exercise soft power in a distinct manner, and they should not be avoided in the policy-making process.
Not only do this community promote their homeland's culture and spirit through their personal successes, but are also key players in the international political field. They mobilize and undertake initiatives and lobby host countries to shape policies in favor of the homeland. As stated many times, it is our national duty to embrace the needs of our diasporas so as to foster a mutual understanding between the communities inside and outside of national borders. Yet, it is rather crucial to identify synergies between the diasporas and the national states in order to expand the cooperation on a local basis. In other words, expatriate Armenians, Cypriots, and Greeks in their organization shall be encouraged to get actively involved when diaspora policies are being drafted. The outcome of any initiative shall be experienced by those primary concerned and affected. In closing, I'm certain that it remains clear that our countries attach great importance to this trilateral form of cooperation, aiming to project the historical truth of our common causes and national interests internationally, and hoping that our excellent cooperation will move forward in a fast pace. I would like to congratulate the organization of this important gathering and wish a successful outcome of this summit works. Thanks. Շնորհակալություն, հարգելի Անդրեաս, ես էլ միանում եմ ձեր խոսքերին, որ այս առաջին ծրագիրը, որ կիրագործվի Կիպրոսում, զուտ առաջինն է և դեռ շատ աշխատանք ունենք իրար հետ անելու, ներառյալ մեր փորձն օգտագործելու մեկս մյուսիս Սփյուռքի հետ քաղաքականություն մշակելու հարցում։ Հիմա արդեն սկսենք մեր պանելային քննարկումները, առաջին պանելային քննարկումը կոչվում է «Ինչ ենք մենք կառուցում Հայաստան-Սփյուռք գործակցության լավագույն օրինակները» և կուզեմ բեմ հրավիրել պանելային քննարկման մասնակիցներին։ Bari Luis, and good morning to our friends from abroad. Pari egak ժողովուրդ ջան, ուրախ եմ, որ հոս ենք միասին հավաքված Pari նպատակով, մեր ամենակարևոր գաբը սերն է, և սերով ու սիրելով մեր փայլուն աբական պիտի սարքենք։ Սկիզբը ես չուզեցի այստեղ գենալ թեր արջև, քանի որ հայրենս իդեալ չէ։ Ադեն մեյմը գամսեմ շատ ադեն, կսխանիմ և պիտի սխանիմ։ Բայց հետո նշմարեցի, որ թուք ամենըտ հավաքված գնակ ինձի ներել, չէ։ Thank you. Ասել է ճիշտ եմ, ինձ գներեք իմ սխաններուս։ Սերով ու սիրելով իրար գներենք, որ չափ որ կարելի է, ամեն մեկուն սխանները կարելի է, որ ներենք ադենը մեյմը չէ։ Այս իմաստով և այս նպատակով կշարունակենք և փայլուն աբական կսարքենք։ Այս 4 հյուրերը այսօր Արամ Փախչյանյան, Մարիլու Փափազյան, Արա Բարսամ ու Ռուբեն Վարդանյան, որ մեզ միանում է այսօր Արցախից Zoom կաբերով, շատ հայտնի, հատուկ ու հարգելի մարդ են։ Դարիներ է, որ ես իրենց
եւ իրենց կորձից հետևում եմ։ Ճիշտն ասած, դարիներ է, որ իրենց սիրում եմ, թե հերվից, թե մոդից։ Շատ սիրով։ Չորսերնին հրաշալի կորձեր դեսեր են, միլիոնավոր մարդ օգնել են, եւ իրենց կազմակերպությունները ամենը զերո են սկսյալ, չի դեսնված ֆանտաստիկ կորձեր եւ քահապարներ են իրագացնել։ Ամենասիրելի բառը հայերենի ֆանտաստիկ է։ Ֆանտաստիկ կորձեր դեսեր են։ Եվ չի դեսնված բան իրագացնել են եւ մեզ ցույց տվել են, որ ամեն բան հնարավոր է։ Այսօր մենք արուտ ունենք սորվելու իրենց օրինագեն, իրենց կորձերեն եւ իրենց իմաստությունեն եւ շատ ուրախ եմ այս արուտով։ Հիմա պիտի անցնեմ անգլերենի մեր panel discussion-ի։ Եթե ուզում եք անշուշտ թարգմանությունը օգտագործել եւ լսել Հաջի Սրամեցեք ցեն մեկնաներով։ Ես գիտեմ արդեն, որ հայերենս խառնված է արևելահայ եւ արևմտահայերեն։ Գերեւի 3 տարի Երևան ապրելով արդեն դարձել եմ սպյուրկաստանցի։ Հույսով եմ, որ այս համաժողովեն վերջ 3 օր անց դուք ամենդ սպյուրկաստանցի կդառնաք։ Ու վերջ։ Մի հատ էլ announcement հիմա որ դառնամ անգլերենի։ Եթե գուզեք, if you would like to ask questions in the course of our panel discussion, there's a very special innovative system that this conference is using. It's called Slido, S-L-I-D-O, Slido. And there will be this QR code throughout the session. If you would like to scan it now, it will take you to the chat room of this session. So if you would like to ask questions, you can enter on your phone. You can even vote for someone else's question if you want us to ask it. And then we will see the questions coming in online and try to get to as many of them as possible to be able to answer as many questions. So now we'll move over to the panel and pick up the mic. Hello. Ruben, are you able to hear us? Yes. Terrific. So now you know all the ground rules, everybody. You want to ask a question, we have Slido, and we have these 4 terrific guests with us today to talk about what they have built. And I'll give you each, of course, a formal introduction. Aram Parchanyan, Chairman of the Board of the IPE Educational Foundation. Marilu Papazian, CEO of the TUMO Center for Creative Technologies. Ara Barsam, Global Executive Director of the Children of Armenia Fund. And Ruben Vardanyan, who alongside being a well-known public and political figure, is very well known to us as the co-founder of the IDEA Foundation and its many initiatives. So let us begin. I've asked our panelists to reflect on some questions that we're going to start with today. So we'll hear from each of them on those themes, and then we will combine some of what they've learned along the way. So all of you have built extraordinary institutions, organizations in this country, transformative organizations in this country. And we want to hear about that. So Aram, let's start with you. How would you describe what you're building and what you wanted to achieve in this country? In 2 or 3 sentences, what is it exactly that you want to change? Well, of course, when you start thinking about what you want to change, you immediately go beyond just first answer. You say, well, what I want to change? I want to change education. Education is not well developed in Armenia. But then you ask your next question, why you want to change the education? And then the answer comes like, probably we want future generations to be better fit for the 21st century, still carry and improve upon ability to express their identity and have knowledge and skills that will make them successful, and through that, their country successful. But then the next question is why?
and you keep going like, well, what we want to carry into the 21st century from what we have as a legacy, and what kind of things will help them to become successful, and what that success is and how it is measured. So without answering those questions, you can't really build education. So, well, the pragmatic answer I'll give to you, and I don't know why I speak English. I could actually speak Armenian. Let me switch to Armenian. It's going to be better for most of the people here. Պարզ պրագմատիկ պատասխանը, որ կարող եմ տալ, դա այն է, որ IB նպատակը եւ առաքելությունը ձևավորել պատասխանատու սերունդներ ինքնության զգացումով, որոնք կստանձնեն Հայաստանի ապագայի ստեղծելը, իրագործելը եւ այդ պատասխանատվությունը երկրի ապագայի համար։ Բայց ինչպես ասացի, դա մի քիչ ավելի բարդ է։ Եվ երբ որ դու խոսում ես վեհ բաների մասին, դու պետք է հստակ հասկանաս ինչն է քո արածը։ Լավ, շատ լավ գեղեցիկ խոսում ես, եղբայր, բայց ինչ ես դու անում։ Այդ անելու տեսակետից ամենաբարդը դա որոշելն է քո արածը ինչ չափանիշների պիտի համապատասխանի, ինչպես պիտի արվի, ինչ ճանապարհով դա պիտի անես, որտեղ ես գտնում այն մարդկանց, որոնք կմիանան եւ քո հետ համատեղ դա կանեն, որտեղ մի մարդ երբեք չի անի նման բան, անգամ 10 մարդ երբեք չանի նման բան։ Ու այդ եթե մենք հիմա խոսում ենք թե ինչ ենք մենք կառուցել, երևի ամենակարևոր բանը որ մենք կառուցել ենք անգամ դպրոցը չի։ Այն համայնքն է, որը կանգնած է դպրոցի հետևում եւ կանգնած կլինի շատ այլ բաների հետևում, որ մենք ստեղծում ենք։ How did you decide this was your thing to build? What were the biggest challenges and personal sacrifices to make it happen? And what does it take to build at this particular time in Armenian history? What are the specific qualities? Դե անձամբ ես իվ շատերը ով նման բաներ են ստեղծում, այստեղ նստած բոլոր մարդիկ երևի պարտադիր կյանքի որոշում են կայացրել։ Դու չես կարող ստեղծել մի բան Հայաստանում եւ որևէ տեղ, եթե դու չկայացնես կյանքի որոշում, իսկ դա նշանակում է, որ ոչ թե դու մի բան ստանում ես, որտեղ ստանալը դեռ ապագայում կլինի, այլ դու կորցնում ես։ Դու շատ բաներից հրաժարվում ես եւ գնում ես մի ճանապարհով, որը շատ բարդ ճանապարհ է, կարող է քեզ բերել տարբեր տեղեր եւ պարտադիր չի որ բերի հաջողության։ Եվ այդ քայլը կատարելը դա մի սովորաբար իմ պարագայում դա շատ պարզ էր։ Ես ունեի շատ հաջողած բիզնես միջավայրում կարիերա, ես մեծ ընկերության փոխնախագահ էի, ունեի բազմաթիվ ձեռքբերումներ եւ հարուստ էի։ Ես այդ ամենը հանձնեցի ուրեմն այլ մարդկանց եւ եկա Հայաստան, որպեսզի ղեկավարեմ դպրոցը եւ ես դպրոցը ղեկավարելու ոչ մի փորձ չունեի։ Եվ ես չգիտես ինչու համոզված եի, որ դա ինձ մոտ կստացվի։ Եթե հիմա ետ եմ նայում, թե ինչ արեցի այն ժամանակ, ճիշտ ասած, ահավոր ամոթ եմ զգում, որտեղ ես շատ վատ ղեկավար էի։ Բայց այդ պահին երևի թե մենք ավելի լավին չգտանք։ Գտանք ինձ եւ ես եկա սկսեցի այդ գործը առաջ տանել։ Եվ պիտի լինի իմ խորը համոզմունքով մի պահ, երբ որ դու հասկանում ես, որ դու այդ բանի վրայով պետք է թռնես, այդ անդունդի վրայով, եւ չգիտես այնտեղ քեզ ինչ է սպասում։ Եվ հաստատ լավ բաներ չեն սպասում սկզբից։ Հաստատ դժվար է լինելու, հաստատ ինչ-որ բան չի գնալու ինչպես ուզում ես։ Հաստատ դու չես կարողանալու շատ բաներ անել, որ դու երազում ես, որ արագ կստացվեն։ Բայց իմ պարագայում ստացվեց, բայց դարձել ես նույն բանը կրկնեմ, ստացվեց ոչ թե որովհետև ես լավն էի, կամ մեզանից որևէ մեկը լավն էր, այլ դարձավ որովհետև մենք շատ էինք եւ մենք բոլորս նվիրված էինք մեր գործին։ Եվ որ տարին էր, what year was it? 14 թվականին, 8 տարի առաջ։ And you told me in our interview preparation, you came in 2014 because you felt Armenia was in trouble in a way. There was a moral drive for you. Դե Հայաստանը տարբեր պահերին տարբեր մարտահրավերների առջև էր եւ այդ բոլոր մարտահրավերները շատ վտանգավոր էին։ Մենք հիմա զգում ենք անմիջական վտանգ, մեր մաշկի վրա ենք զգում արդեն թրթիռների հարվածները, բայց այն ժամանակ էր, երբ որ ասենք 2006 թվականին մենք հիմնեցինք այդ հիմնադրամը, մեր պատկերացումը թե ինչ է կատարում Հայաստանում շատ կարճ կարելի է կոչել արհավիրք, որովհետեւ
կրթության վիճակը այնպեսին էր, որ մենք նայելով այդ ամենին հասկացանք, որ Հայաստան ապագա չունի։ Եթե մի բան չփոխվի, այս երկիրը ուղղակի ապագա չունի, դա նշանակում է վաղ թե ուշ այն կործանվելու է։ Հիմա վաղ թե ուշի հարցներ, այն ժամանակ մենք սխալ էինք գնահատում, այն ժամանակ մենք պատկերացնում ենք, որ մեր գոյաբանական անմիջական վտանգները կլինեն մոտ 30 տարի հետո, մենք սխալվեցինք, դրանք սկսեցին 15 տարի հետո եւ արդեն դարձան մեզ համար շատ սուր։ Եթե մենք մի քիչ ավելի շուտ սկսեինք եւ շատ ավելի մեծ ջան գործադրեինք այն ուղղությամբ, ինչ մենք արեցինք եւ ոչ միայն մենք երևի այս խնդրի առջեւ այսօր չէինք կանգնի։ Այնպես որ այդ առումով այո, այդ զգացողությունը, որ մենք արհավիրքում ենք գտնվում, կար եւ մնում է։ Եվ երևի թե կմնա այնքան, որքան պետք է, որպեսզի մենք սթափ եւ արդյունավետ աշխատենք, որպես այդ արհավիրքները հաղթարենք։ Marilu, you have been building TUMO for 12 years, all over Armenia and now in Berlin, in Germany, soon all over the world, 16 places around the world already. How did you know this was your project, your thing to build, and what are you trying to do with it? What are you trying to transform? Sincerely, I didn't know. You start something, you start thinking big, and you never know that the future is so close, and you build on it, and suddenly you realize that it's becoming big and quite powerful. It has been a long journey, yes, but looking back, it feels like a few minutes, and there is so much more to do still. Definitely, yeah. What are you most proud of when you look back on 12 years? I'm most proud of my students. That's the nicest thing. When you look at their eyes and you see that fire, that the energy, the positive outlook, that's the thing that makes us most proud of them and gives us hope and strength. And what has it done for them? What does TUMO do for these kids? What do we do? Our mission is to empower them, to give them the strength to develop their country and to be very strong and to be very positive. But at the same time, we have a mission, a different mission, which might be surprising to all of you. We know that Armenians are innovative, and we believe that we can create and innovate a future in learning. And we want to make that our mission, to be a global player in EdTech. So that's part of our mission too. And my last question, you told me that all of these places you've opened, you've been invited by very wealthy countries to open what was really a solution that was proposed in what they would consider a developing country, certainly. And you told me that opening in Berlin, and tell us some more of the locations, actually strengthened your work here. How did that happen? Yeah, it started with Paris, and then it started spreading, and now it's not stopping. So you have centers, TUMO centers. Yes, we have a TUMO center in Paris, in Lyon, in Berlin, in Tirana, in Kiev, in Moscow, in Beirut. We're working, yesterday I was in LA, we're working to open one in 2023, a big one in LA, in Pittsburgh, in hopefully Tokyo, in India, and it's spreading. So that gives us a lot of strength because it validates what we're doing. It makes our students proud of what they have, and definitely it creates ties between all these countries. It's not anymore them looking to us as how can we help Armenia? It's us really helping them. And that is something very powerful. The network that we are creating is amazing. The people that are involved in this project are becoming, the group of people are becoming more and more powerful. And I think that will bring a lot of
that will enrich Armenia, and it will create a lot of ties between Armenia and the world. Armenia is not anymore that small country needing help. Armenia is someone that can give to Berlin and to Paris and to Tokyo education. Actually, one more thing I want to highlight. You said that after the 2020 Artsakh-Karabakh war, you saw not just a surge of support, but active participation, people in the diaspora helping you build the next stage of TUMO. And I think this, of course, applies to COAF as well and to many of the organizations represented here. What is that like? What are the interlocking pieces now, this chain of a stronger TUMO that emerged after 2020? It's amazing. Like every organization like us will do fundraising, and we do fundraising, but it all started with them coming to us saying, we want to help, we want to be part of this organization, we want to support you, we want to validate this. And the respect, the support has been tremendous, and we're very, very grateful to all our supporters, not only with funding, but also to stay all the time with us, to advise us, to help us, to take this journey with us, because we're building the next generation of Armenians. And that is the most important and the most powerful thing you can ever think of. It sounds like building our shared future. Yes, yes, definitely. And as I said, the future is very close. And it's very important to create a future with these Armenians, not based on superficial sense of nationalism. We need to go deep. We need to empower them. We need to make them proud of what they have, to feel them responsible, and to cherish what they have. We have something unbelievable that we need to keep and to develop and to make it stronger. And with them, I'm pretty sure we'll be able to. So I feel very blessed in the case of COAF Ara Barsam, because I was a New York Armenian in the earlier days of COAF, and I got to see some of what Marilu is describing now, this chain link of collaboration between the diaspora and here. It's always been there, but with COAF, you know, in a relatively short period of time, you and your colleagues have built an incredible organization doing transformative work in Lori province and now scaling to 5 additional provinces across Armenia. Correct. Can you tell us a bit what you're building and what you're aiming to transform? Thank you for having me, Laura. Thank you for allowing me to speak on behalf of COAF. I'd say at the heart of what we're building, at the very heart of what we want to achieve, we want to build citizens of Armenia, we want to build citizens, Ruben, of Artsakh, and we want to build citizens of the world. And I think I say this as someone who's from the diaspora, and growing up, the emphasis was very much on preservation. Okay, preservation of language, preservation of identity, preservation of religion. And while those were important, what excites me about what we're trying to achieve in Armenia is that we're here in the front seat of driving an education revolution. And that's across formal education, that's across informal education, and I believe that what we can achieve, what we can build as a shared future is institutions that are innovating and institutions that are taking fundamental responsibility for the wealth of our nation, for the wealth of our diaspora, and that's our human capacity. And I think Mary Lou touched upon this, that what excites us as we build is the fire in the eyes of the children that we reach. So for me, yes, building, scaling, taking COAF's successful pilot in Lori and bringing that to over 10,000 students nationwide, that's what we're building. But it comes from this primary sense of responsibility.
of taking fundamental responsibility for our children and for the future they will build. And just to concretize it for those who don't know, you all mentioned education, but you're doing very distinctive things. You know, IPE is running K through 12 education programs. TUMO is doing after-school tech and digital skill acceleration, and, you know, accelerative building of those skills. And you described it as early childhood to job readiness. And some of the kids who've come through co-op are now very much in the job market. They're all grown up. So can you just say a little bit of what you're trying to do with that pipeline? It's a pipeline. And we think of education from early childhood, from the very first moments children enter school, preschool, through to their entry into the world of work. So we offer preschool, early childhood education. That transitions from age 6 to 18 into our Co-op Smart Center programs, after-school programs. And then from there, we have, thanks to a diasporan supporter, one of, if not the largest, one of the largest privately endowed scholarship funds, where hundreds of Armenian youth are studying in higher education. And then we provide career guidance and mentorship right into the world of work, into the world of IT, into the world of hospitality industry, into the world of agriculture, some of the largest drivers of GDP. So I asked you what is the biggest challenge, and you told me it's that we don't have the luxury of time, we don't have the luxury to be relaxed about this, and yet it takes time to build things. These are generational projects. So how do you square away that balance? And also you moved here with the sense that you have a moral imperative that this country is facing steep challenges like Aram, and you moved here after the 2020 war. So you really mobilized into this feeling. How do you balance that short-term, long-term pressure? Well, first let me step back. I did move here, and there was a moral imperative for me to come to Armenia. The mission of Co-op is to serve youth, to serve vulnerable, and to serve underserved populations, particularly in rural communities. There is no future for Armenia without strong, without vibrant rural communities. And so I speak on behalf of the 2/3 of Armenians who live outside of urban areas. And they are the ones who are literally living on the borders. They are literally living between us and our borders. So there is, to me, a moral imperative, not just to provide equal treatment to our children, not just to provide equal treatment to the vulnerable, but to me, they make a special moral claim on us. That moral claim is to go above and beyond. So not just to provide equal, but to provide even more. The challenge, as you mentioned, is we know the work that we do. When you're in education, it's not a one-year job. It's a generational time scale. It's a generational time frame. And I think everyone here today feels that same sense of discomfort. Anhankistենք, shamanat chunենք. And yet we know we're running that marathon, that generational marathon, but there's no end, right? There's no finish line. So we know we have to sprint. We know we have to work smart, work fast, but we know we have to be investing in this early, investing in education continuously, and staying that course. Thank you. Ruben, there is so much to ask you that I don't know where to start. But I will say, since I had the chance to meet you as a young university grad 20 years ago, the things that you have built are incredibly inspiring. From Wings of Datev to Ameria Bank to UWC to new institutions, Leadership Academy here. I'd love you to start by reflecting on that, how you knew what to build when, what were the challenges,
What were the challenges and what have you learned by doing that you can share with us? Առաջին ուզում եմ բոլորին ողջունեմ Արցախից, Ստեփանակերտից եւ հույսով եմ եւ գտնում եմ դա շատ կարևոր որ մյուս Global Armenian Summit-ը մենք անցկացնենք Ստեփանակերտում եւ ոչ վախենանք ոչ բանից։ Դա շատ կարևոր է, որ դու ասելով որ դու Թուրքաստանցի ես, ես մտածում եմ ես ինչ ձևով պիտի պատեմ, բա ես ով եմ, որտեղ համ Սփյուռքից, համ Հայաստանի, համ Արցախից եմ։ Ժամանակ երրորդ մասն էլ չպակասում այսօրվա սամիթի, մենք խոսում ենք Global Diaspora Armenian, բայց 120,000 մարդ որ ապրում է Արցախում, իրանք որտեղ են, իրանք Հայաստանի քաղաքացի են, բայց ապրում են Արցախում եւ ես մեր հարցը է այդ բոլորին մենք խոսում ենք Արմենիայի, Հայաստանի եւ Սփյուռքի հարաբերությունների Արցախը որտեղն է գրավում, որտեղն է այդ զարգացման մեջ, որ մասն է, իրանք հայաստանցի են, թե իրանք Սփյուռք են արդեն դարել, հատիկ մեր մեջ հասկանանք, համար առաջին ուզեմ ողջունելով ասեմ, որ անուն թունելու եմ, նույն որ սենց միջոցառման մեջ Արցախի բառը չի հնչել եւ չի հնչում։ Երկրորդը, վերջին 20 տարին 12 արդեն ուզում եմ ասեմ, որ գիտեք մի հատ լավ ոնց կար ավետարանում որ պատմություն է որ մեկը գնում է ճանապարհով եւ տեսնում է մի խումբ մարդկանց որոնք ինչ-որ բանով են զբաղված մոտիկանում է առաջին ասում է ինչ ես անում ասում է չես տեսնում քար եմ քաշ տալիս կողքի կայնատին է հարցնում ինչ ես անում ասում է փող եմ վաստակում իմ ընտանիքը պահելու համար երրորդին կողքի կայնացում է ինչ ես անում ասում եմ ես եկեղեցի եմ կառուցում ես ուզում եմ փոխեմ ասեմ մենք նույն ձևի պետք է փոխենք մեր մտածելակերպը որ մենք պետություն ենք կառուցում մենք հայրենիք ենք կառուցում ոչ թե փող ենք աշխատում ոչ թե քար ենք քաշ տալիս եւ այդ մտածելակերպը վերջին 20 տարին եւ Նովարախյանի հետ եւ Բորնապետյանի եւ Անդրեյ Անդոնյանի եւ հարավոր մարդկանց հետ մենք փորձում ենք ասենք որ պետություն կառուցելը հայրենիք սիրելը դա կենաց չի դա գործ է ամեն օրվա գործը որ պետք է անես եւ դա պատասխանությունն է մեր բոլորի օրենքավորության մասին եւ ուզում ասեմ որ մենք պետք է հասկանանք որ այս իրավիճակը որ մենք ունենք մենք ենք ստեղծել ոչ թե մեր ճշտամին մենք ենք մեղավոր եւ մենք ենք հասել այս իրավիճակի որտեղ մենք 30 տարի չենք փորձել անենք այն ինչու պիտի անենք կառուցենք երկիր որը մենք սիրենք որը պետք է հպարտեն ենք ծառայելու, հպարտեն ենք և տերել ենք մեր հայրենիքի համար, տերնելով ոչ թե սեփականատեր, այլ տեր, որ պատասխանություն է կրում։ Համար վերջին 20 տարին 2002 թվականից մենք մեծ խմբով մարդկանց ասում ենք, որ մենք ունենք լուրջ խնդիր, մենք ստացել ենք անկախություն, մենք ստացել ենք հայրենիք, բայց մենք չենք կառուցում, ոչ միայն պետություն, բայց հասարակություն, որի մեջ կա և պետական եւ ոչ պետական եւ մասնավոր եւ հասարակական կազմակերպությունների ինստիտուցիոնալիզացիայի եւ մոտեցումը որ դա ոչ թե անձնական է այլ իսկապես մտածելակերպը երկարաժամկետ հայրենասեր եւ ինստիտուցիոնալ մոտեցում լինի։ Այդ ենք փորձել Արարյան, ես եմ փորձում վերջում անեմ այս 20 տարին հաջողված եւ ոչ հաջողված, դուք գիտեք 700 հատ պրոյեկտ ենք մենք մասնակցել Հայաստանում եւ Հայաստանից դուրս հայկական աշխարհում, որից ասեմ ազնիվ, դա էլ պիտի խոսենք դրա մասին, պարզ 700 պրոյեկտից մոտավորապես մենք տասել ենք մոտ $400 միլիոն գումար, որից 150 պրոյեկտը հաջողված չեն եղել, մենք տապալվել ենք, մենք չենք արել ճիշտ, մոտ 200 պրոյեկտը մենք միջևա շարունակում ենք եւ դատու դարի որ դու պետք է պատերաստ տնես ու չնեղանաս, չնեղվես քո հայրենիքի, իրավունք չունես նեղանալու, ես նեղացել եմ, ինձ լավ չեն ընդունել ինձ պետությունը չի շքանշանդվել, ինձ չի ասել շնորհակալություն, կամ ինձ չի հրավիրել, կամ հրավիրել է ինչ-որ միջոցառմանը, ես դա չեմ ընդունում, ես ասում եմ, դու սիրում ես քո հայրենիքը, դու պետք է իրավունք չունես ասելու տենց բաներ, որ ես նեղացել եմ, կամ ես չեմ ընդունում ինչ-որ մեկի կառավարման ոճը, որտեղ մենք անում ենք ինչ-որ մեկ մեր հայրենիքի, մեր հայրենիքի համար, եւ մեր երեխեքի համար, որոնք այսօր 5 տարեկան են եւ պետք է ապրեն մեր հայրենի հողի վրա, եւ Արցախում, եւ Հայաստանում։
What are some of the challenges that come with building this, anything, but certainly at this scale and this frequency, the things that you've built? What are the challenges, the sacrifices, the personal toll, and again, how does that translate into advice for those who are starting down this path now? Առաջինը ասեմ եւ դա միշտ ասել եմ, դա անտարբերությունն է։ Ինձ սպանում է անտարբերությունը, որ մեր մեջ կա, եւ մենք չենք հավատում ոչ մեկին, մենք անտարբեր ենք ինչ է դառնում մեր շուրջը, մենք չենք հավատում ոչ մեկին, առանց հավատալու մենք ոչ մի բան չենք կառուցելու։ Առանց հավատալու առաջնորդներին, ղեկավարներին, առանց հավատալու իրար կողքի կանած աշխատող մարդկանց հետ հարաբերություններին մենք չենք կարող հաջողության հասնել։ Դրա համար անտարբերությունը եւ այդ հավատքի պակասությունը շատ ուժեղ է։ Եվ երրորդը մենք չենք հավատում մեր ապագային, մենք չենք տեսնում մեր ապագան երկարաժամկետ։ Դա շատ կարևոր է։ 20 տարի է խոսում ենք, որ պետք է մտածենք ոչ թե մենք ինչով պետք է անել այսօր, բայց ինչ որ մենք այսօր անում ենք ոնց է մեզ օգնելու 20 տարի հետո։ Եվ նույն կրթության ծրագիրները եւ այբը եւ տոմոն եւ կոավը բոլորը նույն բանի մասին են։ Ոնց ենք մենք ստեղծում նոր սերունդ, որ ուրիշ մոտեցումներով, ուրիշ արժեքներով եւ ուրիշ գիտելիքներով կարող հաջողության հասնի, եւ դա կարևոր հարց է, եւ դա պետք է մեր միջավայրի մեջ դա դառնա հիմքը, ոչ թե գործ կպցնելով եւ արագ փող աշխատելով ապրենք, այլ ոնց անենք այնպես, որ մենք կարողանանք իսկապես ունենանք երկիր, որ մարդիկ սիրեն իրար երկիր։ Մենք չենք սիրում մեր Երևան քաղաքը, մենք չենք սիրում մեր հայրենիքը, եւ որ մենք աղբը գցում ենք մեքենայից, դա է որոշում, որ մենք չենք սիրում մեր հայրենիքը, ոչ թե երբ որ դու կերած ես ասում։ Մենք չենք սիրում մեր հայրենիքը, երբ որ մենք քուլ ենք տալիս, որ մեր կողքի շրջապատում մարդիկ անեն ինչ որ անում են, եւ դա ընդունել ենք ասում մենք ինչ այն պետությունը պիտի որոշի։ Այդ անտարբերությունը եւ այն զգացողությունը, որ ես պատասխանատու չեմ, ինչ որ մեկն է պատասխանատու, դա ամենադժվար բանն է։ Եվ այդ անտարբերությունն է, որ ինձ միշտ դարձել է շատ էմոցիոնալ վիճակից հանել այն, որ ես զգացել եմ, որ դա անընդունելի է եւ շատ էմոցիոնալ եմ միշտ ես ռեակցիան տվել։ Եվ մյուսը, ասեմ լարա, ես էլ շատ կարևոր, մենք կորցրել ենք հարգանքը դեպի աշխատանք։ Մենք աշխատող ալենք ենք եղել, մենք աշխատանքը չենք հարգում։ Մենք աշխատող մարդուն չենք հարգում, մենք չենք հարգում վարպետին, մենք չենք հարգում մարդու, որ 12-10 ժամ աշխատում եւ փող ավաստակում։ Լավ կղենեն է, որ գործ կպցնի, փող առնի, ու իրան լավ զգա, որ ինքը ամիսի մի անգամ գնում այն չէ, փող ավակում։ Դա ես ասում եմ դա անընդունելի, եթե մենք հայերս միշտ եղել ենք ամենակրթված ազգը, մենք եղել ենք ամենաաշխատող ազգը։ Ես չեմ մոռանալ Լիտվանի խոսքը, Սինգապուրի վարչապետի, որ ստեղծած Սինգապուրը, որի մեջ առաջին անգամ ինքը հանդիպեց, մենք ընտրիկի ենք մի քանի հոգով, ես միակ հայն էի։ Ինքը ասեց Ռուբեն, դուք իմանաք, մեր համար հայը Սինգապուրում, դա սպիտակ մարդու օրինակն է, որտեղ կրթված աշխատող այդ հայերն են, որ Սինգապուրում եւ ռաբոց են ստեղծել եւ եկեղեցի են կառուցել եւ դատավոր են եղել։ Դուք հասկանում եք մենք ինչ ենք գործել, այդ հարգանքը դեպի հային, որը կրթված աշխատող եւ մարդ, որը օրինակ է, մենք օրինակ ենք, մենք դառնում ենք հիմա մարդիկ, որոնց նայում են ուրիշ ազգեր, ասում են, ինչ է կատարում, ինչ եք դուք անում։ Դա համար այդ հարգանքը դեպի գիտելիքը, հարգանքը դեպի աշխատանքը, հարգանքը դեպի ավանդույթները, արժեքները, գիտեք բառը ամոթը մոռացել ենք, որ ասում են ամոթը, ես 17 տարեկան դուրս եմ եկել Երևանից, մեր ժամանակ անընդունելի էր, որ տղամարդիկ ուշունց տային կանանց մոտ։ Իսկ հիմա մենք հանգիստ լսում ենք ոնց այդ ուշունցները հնչում եւ դա ոչ մեկին ոչ ման չի դասնում չի տալիս։ Համար կողմից ամենամեծ թշնամին մեր մեջ անստաց։ Մեր արժեքների կապալումը վերաբերել է որտեղ մենք ստենք որտեղ մենք այսօր։ So I'm going to now alternate between my own questions and the questions that are coming from the audience through slido.com. And one of the first questions is for you. Mr. Ruben Vardanyan, how do you see the future of diaspora-Artsakh relations? What are the challenges and what are the solutions? Շնորհակալություն հարցի համար, դուք գիտեք ես որոշումը կայացրել եմ սեպտեմբերին եւ հրապարակվել եմ Արցախ, բայց
Դուք հետևում եք իմ գերուտներին, դուք գիտեք, ես առաջին անգամ ասել եմ, որ դա ինչու կատարում է Արցախում Կարմիր ծայրի համար, հոկտեմբերի 5-ին 20 թվականին պատերազմի ժամանակ, եւ ես սեպտեմբերի 27-ին առաջին օրը պատերազմի եկա Ստեփանակերտ, ու հասկացա, որ ինչ է կատարում, ուր ենք մենք գնում եւ ինչ անելու, ես հասկացա, որ ես որպես հայ իրավունք ունեմ կողքից նայեմ ինչ կստացվի, որտեղ ցավոք սրտի մենք ունենք մոտեցում, որը կոչվում է, մի քանի մարդ շնորհավորում են, որ ես պաշտոն եմ ստանալու, ասում եմ դուք իսկապես ուզում եք շնորհավորել, դա կամ դուք ձև եք անում, կամ դուք չեք հասկանում ինչի մասին, որ մենք ունենք ստանդարտաբար, մենք ունենք իրավիճակ, որ ճգնաժամը, որ մարդիկ կարող գործեն իրաց հայրենիքը, մենք գործենք Արցախը, եւ մարդիկ խոսում են պաշտոնի մասին ելնոց։ Եվ երեք մարդիկ այս ասում են, Ռոբեն, մենք քո բալերշիկն ենք, ասում են կներեք, ես ոչ ֆուտբոլիստ եմ, ոչ գլադիատոր եմ, իմ բալերշիկն եք, եւ որ դուք ինձ նայեք ստատուտը չի ստացվում։ Մի մասնիկ այս ասում են, եւ մենք շատ ենք դրոք այդ բանը, ինչով քեզ օգնեն, ասում ես երեխա չեմ եւ ես տարիքով մարդ չեմ, որ ես ինձ օգնեք, եկեք մեր կողքը կայնենք։ Դա ամենակարևորն է, այդ անտարբերքի մոտեցումը, որ ինչու մեկ ինչու բան պիտի անի, իրանքի կողքից կնայեն կողքնեն, ամենալավագույն դեպքում կամ իրանք էմոցիոնալ կրկնակեն նստած Մոսկվայում կամ Փարիզում կամ չգիտեմ Լոնդոնում ինչ վատ է, ինչ է կատարում, դա անունները։ Մենք ունենք ստարտարաբար, եթե դες որովին ուզում եմ ասեմ, որ դուք ինձ լսեք Ստեփանակերտից։ Մենք ունենք ճգնաժամ 922 օր մնացել մեզ։ Եթե ամենալավագույն դեպքում, եթե մենք ոչ մի բան չանենք, մենք Արցախը կորցնելու ենք։ Ես անուններ եմ գտնում մարդկանց, որ ասում եմ ոչ բան չեն կարող անել։ Դու որպես քաղաքական գործիչ կարող չկարողանաս անել։ Դու որպես, չգիտեմ, պետական հիմնարկի աշխատող կարող ես, բայց որպես հայ, որպես մարդ, մարդիկ որ ասում են ոչ բան չեն կարող անել, եւ այդ 115,000 մարդ այստեղ ապրում, որոնք 30,000 երիտասարդ երեխաներ են, որոնք պիտի զգան, որ իրանք մենակ չեն, որ պիտի զգան, որ իրանք չեն թողել մոռացվել, որտեղ գիտեք ուժ չունեն։ Մեր մոտ հայերական պատերազմ է, ես որում ուզում ասեմ, դուք չգիտեմ եկել եք Երևանում, ինչ եք տեսնում, ոնց եք քննարկում։ Մենք ունենք հայերական պատերազմ, կամ դուք դա հասկանալու եք, կամ չեք հասկանալու, որ մեր 115,000 հայաստանցի հայեր, չգիտեմ սպյուրք, ոնց ուզում եք նշեք, արցախցի, չգիտեմ, ինչ ուզում եք վտանգի առջև կայնած են, ու մենք անտարբերությամբ դա դարձում ենք ամենամեծ վտանգը մեր։ Ես դա ուզում եմ նշեմ, ես այս դուք կնայեք շատ էմոցիոնալ եմ ասում, բայց ես ուզում եմ, որ դուք ճգնաժամի ժամանակ պետք է մենք ազնիվ ենք, որ իրար աչքի իրար պարզ խոսանք, իրավունք չունենք ձևական բաներ, իրավունք չունենք այդ փապկացնել ինչ բաներ, մենք ունենք ճգնաժամ, կամ մենք այս 9 օրվա մեջ լուծելու ենք հարցը անվտանգության Արցախի, կամ մենք դնելու ենք ձևը, որ Արցախում մարդիկ զգան, որ մենակ չեն, թողված չեն, ապագա ունեն եւ իրանք դե կան ապրեն եւ իրանք ունեն ապագա, կամ մենք գործում ենք մեր հայական աշխարհի ամենակարևոր արմատներից մեկը։ So 2 questions came in that specifically address TUMO and IPE, and I think give an opportunity to think about the scaling question we asked earlier. I'll combine the 2 questions. So to Aram, being the founder of a private school, what are some of the things you do to impact or drive system change? What distinguishes your school from the rest? And how do the programs offered create a better and stronger Armenia? And similarly, a similar question for both IPE and TUMO. During these 10 years, how does your work become a benchmark for Armenia and the diaspora? Why hasn't it, or how could it be, etc.? So let's start with Aram and then Marilu. Երբ որ մենք նախաձեռնում էինք դպրոցի կառուցումը, այբ դպրոցի կառուցումը, մենք հստակ գիտեինք, որ մենք ուղղակի դպրոց չենք կառուցում։ Մեր երազանքը դպրոցը փակելն է, ոչ թե պահելը։ Մեր երազանքն այն է, որպեսզի Հայաստանում այնքան այբի նման դպրոցներ լինել, որ այդ դպրոցը այդ ձևով շարունակելը դառնա անիմաստ, մենք ուղղակի կնվիրենք այդ դպրոցը պետությանն եւ դպրոցը կշարունակի կառավարվել արդեն որպես պետական համակարգի մաս, որովհետեւ բոլոր նման դպրոցները արդեն բավականին բարձր որակի կլինեն։ Մեր ջանքերը եւ ասեմ այստեղ մի կարեւոր միտք, որ ուզում եմ անպայման ասել, որ կա մի քանի նախադրյալ, մի քանի հենասյուն ցանկացած նախագծի Հայաստանում, որը կկայանա։ Եվ
5-ը ես արագ նշեմ, մեկը դա, որ Ռուբենն է դրա մասին խոսեց, պետք է բացարձակ վստահություն լինի։ Մի քայլ անես, որ սասանի վստահությունը ու դու կկորցնես եւ համայնքը, եւ աջակցությունը, եւ ապագան։ Երկրորդը դա մեծ գաղափար ունենալն է։ Փոքր գաղափարներով Հայաստանը մի բան անելը անիմաստ է։ Հայաստանը միայն կարիք ունի մեծ գաղափարների, որտեղ մենք պետք է կայանանք որպես երկիր ոչ թե մեր մեջ, այլ աշխարհում։ Երրորդը դա պետք է այդ գաղափարի համաշխարհային մակարդակով իրականացում լինի։ Բոլոր նախագծերը, որ այստեղ նստած են, դա նախագծեր են, որոնց գալիս են ուսումնասիրում են աշխարհից։ Այդ դպրոց համարյա ամեն շաբաթ հերթական պատվիրակություն է գալիս տարբեր երկրներից ուսումնասիրելու մեզ, որովհետև մեր մասին լսել են եւ գիտեն։ Նույնը Թումոն է։ Մենք IB-ից անդադ պատվիրակություն ենք ուղարկում Թումո, որտեղ մարդիկ գալիս են հետաքրքրում են, նույնը Քոավն է։ Դա պետք է լինի world class եւ պիտի լինի բնականաբար կայուն եւ շարունակական եւ վերջապես պետք է ունենա աջակիցների համայնք։ Այս 5 գաղափարները մենք ուզում ասել, որ մեր ազդեցությունը Հայաստանի կրթության վրա կայանում է ոչ միայն նրանում, որ մենք կարողացանք աշխարհի լավագույն կենտրոնների հետ, Քեմբրիջի համալսարանի հետ, Լոնդոնի համալսարան քոլեջի հետ մշակել համաշխարհային մակարդակի ուսումնական ծրագիր, որի արդյունքները ընդունել են ամբողջ աշխարհում։ Մեր երեխաները ավարտելով դպրոցը, հանձնելով քննությունները հայերեն, կարողանում են ընդունվել աշխարհի բազմաթիվ համալսարաններ։ Ավելի քան 200 համալսարան աշխարհում արդեն իսկ ճանաչում են մեր դպրոցի ավարտական քննությունը, եւ դա շարունակական գործ է։ Մենք հիմա այս ծրագիրը պատրաստ ենք իրականացնել Հայաստանի ցանկացած դպրոցում։ Ցավոք սրտի այդ նախաձեռնությունը, այդ նախագիծը, որը կար մինչև 18 թվական, կասեցվեց եւ այն հնարավորությունը, որ մենք կարող ենք տալ Հայաստանի բոլոր դպրոցներին, մնաց դեռ այսպիսի վիճակում, որ միայն այդ դպրոցում է իրականացում, սակայն միևնույն է, համակարգային ազդեցությունը, որ մենք ունենք, շատ մեծ է։ Տարբեր աջակցողական մեխանիզմներով մենք դա անում ենք, բայց եւս մի բան, կարևոր բան կա, որ իմ կարծիքով արեց IB-ը եւ կարծում եմ, որ դա օրինակ ծառայեց շատ շատերի, դա որ հնարավոր է Հայաստանում հայկական ռեսուրսներով Հայաստանում մեծացած, Հայաստանում կայացած մարդկանց շնորհիվ ստեղծել համաշխարհային մակարդակի նախագիծ, պրոյեկտ կրթական ոլորտում այն աստիճանի, այն որակի, որը կձգի, կոգևորի աշխարհում տարբեր նման նախագծեր, եւ դա մենք կարողացանք անել։ Դժվար է Ռուբենի խոսքերեն վերջ շարունակել, բայց ասեմ, որ ձեր հարցերից մեկը ինչ են մեր դժվարությունները, անկեղծաբար երբ ասարավոտ մտածում էի ինչ դժվարությունները անցել ենք, չնչին փոքր անիմաստ դժվարություններ, ամենամեծ դժվարությունը այսօրվա մեր երիտասարդության դժվարությունն է, շատերդ ինձ նման ճանաչում եք մարդկանց, որ գործընծրել ենք, մարդկանց հետ, որ աշխատել ենք եւ այդ ամբողջ ցավի մեջ շարունակել աշխատելը դժվար է, բայց եւ այնպես 17 տարի է Հայաստանում ապրում եմ եւ այսօր գիտենք, որ շատ անելիք ունենք, այո, ուշացել ենք, շատ անելիք ունենք եւ թիգունք պետք է կանգնենք մեր երիտասարդության եւ պետք է օգնենք, որ հաղթահարենք այս դժվար ժամերը կամ պահերը։ Ինչ ենք անում լավագույնը տալ։ Մեզ համար Թումոյում շատ կարևոր է, որ ամեն րոպե կասկածի տակ թնել, որ արդյոք լավագույնը արեցինք, արդյոք բավարար է, արդյոք ճիշտ արեցինք եւ ինչ կարելի է անենք։ Հաճախ ես ամենամեծ ջղայնությունս անդարբերությունը չէ, բայց երբ մարդ ժամը 5-ին կամ 6-ին ասե, որ իմ օրս վերջացավ, մեր մոտ օրը չի վերջանում, մինչև կեսգիշեր, մինչև երբեմն առավոտ ժամը 2, 3, 4 անընդհատ աշխատում ենք, այդ
զգացումը, որ արդյոք լավագույնը արեցինք մեր երիտասարդության համար, իսկապես ամենակարևոր բանն է, թիկուն կանգնել եւ տալ եւ օրինակ դառնալ, որբեսի իրենք կարողանան շարունակել։ Պետք է մեծ մտածենք, ինչպես Արամը ասեց, մեծ մտածենք եւ արագ մտածենք եւ շատ երկարաժամկետ մտածենք։ Անընդհատ այդ պայքարի մեջ ենք եւ այդ ենք փորձում անել։ Հույսով եմ, որ մի քիչ հաջողում ենք եւ հույսով եմ, որ սերունդներ կպատրաստենք, որոնք այս աշխատանքը կշարունակեն։ Yeah, maybe I can just add to that. I think we've suffered a lot of challenges. There's been global pandemic, there's been war, there's regional instability, but I think to build on this theme, the greatest challenge, the most gut-wrenching, devastating challenge has been the loss of human life and the loss of young, bright minds. And COAF, within our family, within our youth, has experienced that tragedy. And I think everyone in this room can relate to that. Everyone in this room and everyone joining us from Artsakh can relate to that tragedy. There's, for me, this very real sense that the Armenian expression, Urish erecha chilinum, there are no other children. They all are children of Armenia. We are all children of Armenia. And I think we are here today to demonstrate that we are united, we are persisting, we are thriving, and that we have to work together. So for me, this comes back to the question about my unease of time. How do you make change in that limited envelope of time that we have? And to me, the answer is that we have to be building partnerships. We have to be working together. So in the case of Artsakh, as Ruben knows, COAF is investing in early childhood education. We're investing in providing psychological support, social support to families and children there. In the case of Tumo, COAF and Tumo are applying together for funding from the European Union to ensure connectivity to underserved rural areas. And Internet connectivity. Internet connectivity? Internet connectivity. Digital connectivity to areas now that are currently unserved. And we're doing that in partnership with the European Investment Bank, bringing new donors, new lenders to Armenia. And as COAF embarks upon its own formal education, its own school, we're reaching out to Aram to build on the lessons of what he's been undertaking, what he's been building. So to me, our challenges are formidable. They're always going to be there. The response has to be one of collaboration, one of unity, and I think this panel here is evidence that we are reaching out, we are working together. Ruben, I know we have a limited time with you before you have to go back to a lot of work that you're doing. So I want to toss 2 or 3 questions that have come in on the app, the Slido app. The first, someone saying, Mr. Vardanyan, I feel that we've lost trust in people in the work we are doing. How do we rebuild this trust as an anchor for a thriving nation? Second question, what opportunities will your involvement in the Artsakh government bring to the aspiration for Artsakh independence or unification with Armenia? And the third, Mr. Vardanyan, we in the diaspora often feel distant from Artsakh. What can we do as diasporans and students to contribute to prosperity, to a shared sense of homeland in Artsakh? The first question, I'm sorry. Trust, how to rebuild trust. I think it's critical. Առաջինը մենք չպետք է վախենանք ազնիվ լինելուց։ Եվ խնդիրը դա մեջ որ մենք ինչ բանվատ ենք արել
ոչ մի մարդ չկա եւ ոչ մի պետություն չկա, որ իդեալական աշխատում է։ Ոչ մի տեղ չկա, որ ամեն ինչը լավ է, բայց մենք կիսասուտ ասելով, կիսասուտ ապրելով, կիսաձևերով մենք սպանում ենք այդ զգացողությունը ինչն է ճիշտ է, ինչն է սխալ։ Մենք որը սխալներ ենք արել, մարդ չկա, որ սխալ արած չի իր կյանքում, բայց հասկանում որ դա սխալ է, իսկ ճիշտ է, շատ կարևոր է։ Եվ դա առաջին համար կարևոր հիմքերից է, որ մենք պետք է վերականգնենք։ Ինչը ընդունելի է, ինչը ընդունելի է։ Երբ դու մարդուն ձեռք չես տալու, որտեղ ինքան ընդունելի է բան, ոչ թե որպես պետություն իրան պիտի պատժի, որտեղ ինքը օրենքն է խախտել։ Օրենքը դա արդեն վերջին կետն է, մարդուն արդեն խախտում է։ Բայլաձևը եւ այդ մեր մեջ այդ քննարկման միջավայր, որ ոչ թե մենք լեզվակռիվ ենք անում։ Մենք հայերով ցավոք սրտի կամ լեզվակռիվ ենք անում, ով ումից ուժեղա, կամ բամբասում ենք, կամ կենացներ ենք ասում առանց, ոչ թե կենաց սեղանի շուրջան, կենաց ուղղակի բան ենք ասում առանց մեր պատասխանատվության, կամ էլ լաց ենք գնում։ Մենք պետք է սովորենք քննարկումների, պետք է սովորենք ազնիվ լինենք եւ նայենք իրականությանը բաց աչքերով, դա շատ կարևոր է։ Երկրորդը առաջնորդների խնդիր ունենք։ Ես հիմա ամենտեղ որ գնում եմ Արցախում նույն հարցն եմ տալիս։ 3 անուն ինձ տվեք, գրեք, ով ձեր համար հեղինակավոր մարդիկ են, մարդիկ որ դուք հարգում եք, մարդիկ որ ունեն հեղինակություն ոչ թե որտեղ պաշտոն ունեն, ոչ թե որտեղ իրանք հայտնի են անունները, բայց մարդիկ որ դուք հարգում եք իրancs կարծիք։ Եվ լուրջ խնդիր է, մենք չենք կարողանում մեր հասարակության մեջ այդ անունները տան, ոչ թե մահացած մերոսներին, Մոնտեի կամ Շարազնավուրը, այլ այսօր կենթանի մարդկանց։ Մենք ունենք խնդիր, որ մենք ունենք ցավոք սրտի 900 հոգի մոտ մոտավորապես զոհված տղաների Արցախում նկարները եւ դիմացը չկա գոնե 100 հոգու նկարները, որոնք այսօր կենթանի են։ Մենք ուզում ենք մենակ ունենանք մահացած հերոսներ, ոչ թե հերոսներ, ովքեր մեր շուրջը ապրում են։ Մենք ունենք այդ role model, քրալիվայա մոդել մարդկանց, որոնք ասում են, «Էսա ճիշտ բայլաձևը, էսա հարգանքը, որ պետք է մենք ունենանք»։ Դրա համար այդ խնդիրները ավելի շատ կապված են ոչ թե տնտեսական, ոչ թե ինչքան է մեր GDP-ն աճում, այլ ինչ արժեքների շուրջ ենք մենք մեր երկիրը, մեր ազգը եւ գառուցում եւ փորձում փոխել։ Դրա համար ամենաառաջինը այդ վստահություն եւ հավատը հետ բերելու դա մենակ պետք է լինի առաջինը ազնիվը ճիշտ իրականությունը ընդունելը, երկրորդը բացատրել որն է ճիշտ, որն է սխալ եւ օրինակով ցույց տալ, որ սենց է պետք ապրել։ Իմ կարծիքով դա առաջին հարցի բան։ Երկրորդ հարցը որն է երկրորդ հարցը։ How would your involvement and presence in Artsakh impact the aspirations for independence, self-determination, etc. And what can the diaspora do to support the people of Artsakh? Երբ որ ես ասում եմ, որ ես զինվոր եմ ու գնացել եմ կայնել եմ Արցախի ղեկավարության կողքը, Արցախի մարդու կողքը, որ ապրում է Կարմիր շուկայում կամ մեծ հին շենում, իրանք պիտի զգան, որ իրանք մենակ չեն։ Գիտեք, երբ որ ես ասում եմ որ Սարդարաբադը, ես չեմ ասում մենք մարդ ունենք եւ գրանք ֆիզիկապես կրվենք, ես ասում եմ այդ հասկացողությունը, որ մենք հետ գնալու ճանապարհ չունենք, այս կարմիր գիծն է, որ ավելի իրավունք չունենք նահանջելու։ Եվ նահանջելու ոչ թե ֆիզիկապես, այլ նահանջելու այս արժեքների եւ ամեն ինչի հետ, որ մեր դարձարում է, մենք պետք է հասկանանք, որ մեր ապագան այսօր է որոշվելու։ Այս մի քանի ամիսներում մենք որոշվել ենք ունենալու ենք Հայաստանի հայկական աշխարհ եւ Արցախ եւ ոչ, որտեղ ես վստահ եմ, որ այս ժամանակաշրջանն է մեծ նորություն տալու փոփոխության։ Ես վստահ եմ, որ ոնց 88 թվականին սկսվեց հայկական աշխարհի վերածնունդը եւ մենք ստացանք անկախություն, Հայաստան անկախություն եւ Արցախի պատերազմի շնորհիվ մենք կարողացանք բերենք Արցախի անկախությունը։ Դա նույն ժամանակ հիմա նույն բան, նույն ժամանակն է հիմա։ Եվ այս ժամանակ ինեք հետաքրքիր է որ նայում եք Սարդարաբադի պատերազմի հետ կապված, մարդի հետ կապված թվերը։ Այն ժամանակ Հայաստանում ապրում էր 750,000 մարդ։ Գնացել է կռվի 35,000 մարդ, ինչու՞ 5%։
Ես ուրախ կնեմ, որ 600 հոգի, որոնք եկել են այսօր Global Armenian Summit-ից, 30 հոգին վերկենան ու ասեն մենք պատրաստ ենք զինվորի պես ընենք Արցախի կողքը։ Եվ դա չի նշանակում անպայման, որ դու պիտի ֆիզիկապես գաս ու Արցախում ապրես։ Դա իհարկե ողջունելի է, բայց ոչ թե ասես ես այս կարա մեջ չեմ կարա, ես ուզում եմ եմ ինչա պետք է դեր պատրաստ եմ անել։ Դա լրիվ ուրիշ մոտեցում է, եւ ես վստահ եմ, որ եթե մենք ունենանք 5% մարդկանց, որոնք պատրաստ կնեն զինվորի պես ոչ թե գնան առաջին գծում հրամատում կրվելու, այլ զինվորի պես օգնեն, կանգնեն եւ գան իրենց պատասխանությունը Արցախի համար, մենք ամեն ինչ հաղթելու ենք եւ դա մեզ ֆանտաստիկ նորություն է։ Ես ասեմ, որ ամենամեծ հերոսը մեր շուրջն է, այն մարդն է, որ ապրում է Արցախում։ Դուք պետք է հասկանաք, որ մենք ունենք 115,000 հերոսներ, որոնք այսօր ապրում են շրջապատված ամեն կողմից, միակ ճանապարհը մնացել։ Եվ իրանք ամեն օր գնում են գործի, ամեն օր իրանք երեխեքին դաստիարակում են ու ուղարկում են դպրոց, եւ մենք դա պետք է ընդհանուր հասկանալով ամեն ինչ անենք, որ իրանք մենք բոլորս կարողանանք դրանից դառնանք ավելի ուժեղ, ոչ թե նորից մեր մեջ այդ պարտության զգացողությունը մի հաղթենք։ Մենք էլ ոչ բան չի պարտվել, մենք այո, պարտությունը 20 թվականի դա մարտական պարտություն է, բայց մենք չենք պարտվել։ Եվ այդ պարտվելու անընդունությունը շատ կարևոր է, որ Սփյուռքի մոտեցումը Արցախին, Սփյուռքի մոտեցումը, որ ինչ-որ բան կատարվում է, մենք չգիտենք ոնց օգնենք, կամ ոնց աջակցենք, կամ ոնց մասնակցենք, դա անընդունելի է։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ դուք լսեք, մենք ինչ ենք անում։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ դուք հասկանաք, մենք ինչ ենք անում։ Եվ ես չեմ թողելու, որ դուք անտարբեր հանգիստ նստեք ձեր տարբեր շատ լավ տեղերում ու զգաք, որ դուք ինչ որ ձևով մասնակցում եք, բայց չեք կայանել մեր կողքը։ In our last minutes with you before you have to go, I want to ask a question that's very important to me, and then I'll pass it on to each panelist. How do you overcome the disappointments along the way, the critics along the way? How do you stay focused on your vision and building it to completion? This is something everyone in this room who's going to try to do something good or is already working on something good is going to face. So what's your philosophy? Ես պատմեցի սկզբում Լարայի պատմությունը, ես երջանիկ մարդ եմ, ես երջանիկ մարդ եմ, որտեղ ես կառուցում եմ իմ հայրենիքը, ես վերջին 20 տարվա մեջ շատ անգամ եղել են իրավիճակներ, որ իսկապես եւ ջղայանում ես, հիասթափվում ես, կամ ինչ-որ բան չի ստացվում, բայց եթե քո մեջ կա այդ սերը ու այդ ուժը, որ դու անում ես քո հայրենիքի համար, քո այդ սերունդի համար, որ ես 2002 թվականին մենք նվարել ենք մասին ասացինք, մենք անում ենք այն բաները, որ 5 տարեկան երեխաները արդեն այսօր 5 տարեկան են։ Եվ մենք անում ենք, որ իրանք 25 տարեկան, 30 տարեկան երեխաները, որոնք դառան արդեն հիմա արտադրության կարևոր մասը, զգան իրանք են ապագա։ Այդ կողմից երբ որ քո մեջ այդ սերը ուժը կա, ամեն ինչ հաղթահարել ես, ոչ մի խնդիր չկա, որտեղ ճանապարհը ծանր է բոլորի համար, չկա դրախտ, որ Martha, ուզենա մտածի անի ու դա յական։ Բայց երբ մեջ այդ բանը ուժը կա, լամիշ կարես հաղթահարես, ես վստահ եմ։ Thank you very much for being with us today. Okay. Aram John, the question goes to you. The disappointments, the critics, how do you stay focused on what you want to build? Yes. Բազմիցս երբ որ ես նաև բացի նրան, որ աշխատում եմ դպրոցում հիմա արդեն որպես ուսուցիչ եւ հոգաբարձների խորհրդում կատարում եմ պատասխանատվությունները, պարտականությունները, ես նաև համալսարաններից մեկում կրթության կառավարում եմ, կրթության կառավարման ծրագիր եմ վարում որպես ծրագրի ղեկավար եւ երբ որ խոսում ենք կառավարման մասին, ընդհանրապես գործունեության մասին, որպես ղեկավար, առաջին բանը, որից մենք սկսում ենք, դա առաքելությունն է։ Ինչ ես դու անում, ինչու ես դու դա անում, որն է քո նպատակը։
Հիմա ես նաև ամերիկյան համալսարանում դասավանդում եմ առաջին տարվա ուսանողները, նույն բանն եմ իրենց հետ խոսում, երեխեք, եկել եք համալսարան, որն է ձեր նպատակը, եւ գիտեք, որն էր պատասխանը, որ ես հարցրեցի ինչու եք եկել համալսարան։ Ինձ բոլորը լռեցին, ոչ մեկը ոչինչ չպատասխանեց, մեկ երեխաներից մեկը ձեռքը վախվելով բարձրացրեց, ասացի ինչու, ասում է դե մնացած համալսարանը այնքան վատն են, որ ես ստիպված եկա ամերիկյան։ Ասում եմ լավ, ստիպված ես եկել, ասում այո, ստիպված, ես չէի ուզում գալ, բայց ստիպված եկա։ Այդ մտածողությամբ եթե դու առաջնորդվում ես, որևէ խնդիր հաղթարելի չի լինի, որևէ քամի քողությամբ չի փչի, դու ընդհանրապես ոչ մի լավ բանի չես հասնի։ Բայց երբ որ քո նպատակը հստակ առաքելություն է, Ռուբենի ասած դառնում ես երջանիկ մարդ։ Ինչ է լինի քեզ հետ, որտեղ էլ հայտնվես, ինչ դժբախտություն է գլխիդ գան, դու զարմանալու ես շարունակում ես լինել երջանիկ մարդ։ Ու այդ երջանիկ մարդու վիճակը ստեղծագործելու վիճակն է։ Մենք երջանիկ ենք, երբ որ մենք մեր ամեն քայլով, անգամ տառապանքով ծառայում ենք մեր նպատակին։ Եվ մենք դժբախտ ենք, երբ որ մենք նպատակ չունենք։ Մի քիչ ընդհանրացնելով իմ ասած, ասեմ, որ իմ պատկերացմամբ մեր հանրության հիմնական դժբախտությունը նրանումն է, որ մենք չունենք համընդհանուր հստակ նպատակայնություն։ Մենք ոնց որ մեր գոյության, մեր գոյատևման, մեր շարունակական պահպանման նպատակները կարծես թե ինչ որ փուլով համարեցինք երկրորդական եւ փորձեցինք գտնել մի հատ իրական նպատակ, բայց չգտանք։ Եվ այն ինչը այբում մեզ մոտ, մեր համայնքում մարդկանց երջանկացնում է եւ ինձ, որ մենք հստակ առաքելություն ունենք, ու այդ առաքելությունը ահավոր ոգևորիչ է։ Իմ ամենադժվար պահը, եթե ես ասեմ ինչ է եղել, մի անգամ ուրեմն գնացել էինք Անգլիա, այնտեղ մեր շատ լավ դպրոց կա, կոչվում է Westminster School, Անգլիայի լավագույն դպրոցներից մեկն է, աշխարհի լավագույն դպրոցներից մեկն է, գնացել էինք այնտեղ ուսումնասիրելու իրենց, դպրոցի տնօրենն իմ լավ ընկերն էր, ուրեմն հրավիրել էր, ես մտնում եմ երեկոյան սենյակ, որ հյուրանոցում որպեսզի առավոտյան գնամ արդեն դպրոց, մեկ էլ նամակ եմ ստանում մեր դասարաններից մեկի ծնողներից, որ ուղղված է ինձ, հոգաբարձությունների խորհրդի անդամներին, դպրոցի բոլոր բարերարներին, բոլոր ծնողներին, բոլոր աշակերտներին, որտեղ գրված է, որ դպրոցի տնօրենը ի վիճակի չէ կառավարել դպրոցը գտնվում է ահավոր վիճակում, ուսուցիչները ահավոր են, ամեն ինչը շատ վատ է եւ պետք է շատ կտրուկ գործողություն անել դպրոցի հոգաբարձությունների խորհրդին հեռացնել, դպրոցի տնօրենին հեռացնել, նոր կառավարում դնել եւ այլն եւ այլն։ Եվ ես շատ շնորհակալ եմ այդ մարդկանց, որ արեցին այդ տականք քայլը, որովհետեւ դրա շնորհիվ մենք շատ ավելի ուժեղ դարձանք։ Դրա շնորհիվ մենք վերանայեցինք շատ բաներ, փոխեցինք շատ բաներ մեր աշխատանքի մեջ։ Ես անձամբ գնացի սովորելու կրթության կառավարում Անգլիայում։ Շատ բաներ իմ կյանքում փոխվեցին դրա շնորհիվ։ Ես շատ շնորհակալ եմ այդ մարդկանց, որ իրենք շատ վատ բան արեցին։ Եվ ձեզ ասեմ, որ մենք պետք է շնորհակալ լինենք մեր թշնամերին, եթե մենք ունենք առաքելություն, որտեղ իրենք մեզ ուժեղացնում են, իրենք մեզ մարտահրավերներ են նետում, որոնք մեզ օգնում են հասնել մեր նպատակներին։ Ես դա հասկացա իմ կյանքով եւ ուզում եմ ձեզ հետ կիսվել։ Ինձ ճանաչողները ընդհանրապես գիտեն, որ անընդհատ գնում եմ։ Նույնիսկ անգարելի կացություններու մեջ միշտ շարունակում եմ մինչև անգարելին կարելի դարձնել։ Իմ երեխաներս միշտ ասում են, որ այդ մի characteristic, այդ մի գետը ինձանից սովորել են եւ իրենց կյանքերում մեջ շատ օգտակար լինում է։ Բայց ամենամեծ քննադատությունը հաճախ որ հանդիպում եմ, այդ է որ շատ բան եք անում, ինչու այսքան բան եք անում, շատ բան եք անում։ Չունենք այլընտրանք, պիտի անենք։ Չգիտեմ, հաճույքի համար չէ որ շատ բան ենք անում։ Հաճույքի համար չէ որ ամեն օր անգերձ եմ ասում չունենք, ես չունեմ ոչ շաբաթավերջ, ոչ գիրագի, ոչ շաբաթ, ոչ արձակուրդ, եթե նայեք, քանի օր արձակուրդային օրեր կուտակել եմ, ժամանակ նույնիսկ չունեմ այդ թաթարները առնելու։ Հաճույքի համար չէ, անելիք շատ կա, շատ անելիք կա եւ այլընտրանք չունենք, պիտի անենք եւ լավագույնը պիտի անենք։ Իմ ընկերներուց հետ
համաձայն եմ բոլորի հետ, նույն մտածելակերպն է, նույն ուղղությամբ ենք գնում եւ ուզում ենք, որ մեզ միանաք։ Շնորհակալ։ I would say criticism hurts those who most need praise. Okay? So Armenia is a place where you need some thick skin. But when the critics come, I would say we have to consider the source. If Adam, if Mary Lou were to point something out that Co-op could do better, I'd want to stop, pause, and really listen deeply. I'm reminded of the story of Martin Luther in 1520 when he's on trial. It's a trial for life and death, and he's asked if he should recant, if he should take back what he's written from his critics. And he asks them for 24 hours to think about it. And so I would say if someone has a criticism, our best approach is to pause, to think about it, to think about the source, and then to respond, to think whether we need to thank that person for bringing something to our attention, whether we need to ignore it, as Mary Lou said, just keep working, or whether we need to fight back, whether we need to respond in some way. And I think it's best to pause, consider the source, and then take action. I think your philosophy and outlook are common because without it, you couldn't do what you're doing. And it's very useful for us to listen to this. Ara, I asked you what it takes to be a builder at this moment in Armenian history, in particular, the vibes. I want to quote you to you, okay, and then you can elaborate on it. You said to be a builder now takes a sense of obligation to our ancestors and what they did to get us here, and our sense of commitment to our kids and their kids and their kids to repay the sacrifice of our ancestors that kept us here today. Would you like to add to that? When we speak about this particular moment, when I speak about this moment in my life, I'm always looking back on how I got here, and that journey really started from my grandparents. And again, I think this is something everyone in the diaspora certainly can relate to, is receiving that vision from their grandparents of the Azat Ankach, the free, the independent Armenia. That was the dream. And so when we received that gift, when we received that responsibility, that brought us here. Again, that moral imperative to come, to serve, to try to give. So it's first looking back, taking stock of what's been sacrificed for us to be here in this setting. And it's important, I think, equally to look forward. Who are we sacrificing for? There's the old adage that old men should plant trees whose shade under which they will not sit. So we have to invest in things that maybe we won't even see, maybe we won't even benefit, but we know what we need to do for the future generation. I'm always thoughtful, and I think because we're in education, we think about the brain. And there's the American theoretical physicist Michio Kaku. And he speaks about the human brain being the most complex, the most complicated object in the known universe. We have to just take stock of this. What is sitting on our shoulders is more complex than stars. It's more complex than objects in galaxies. It's more complex than solar systems. And we have to invest in what will maximize our children's utilization of this. This is what our predecessors have dreamed about. This is what we've written about in arts, in music, in literature for centuries as Armenians. And to me, the idea that this can be wasted
it's unacceptable. So in this moment in history, let's take stock of where we've come from. Let's take stock of what we have. And let's take stock of ensuring that that matures, that's nurtured, that grows. That's where I am. Aram, I want to pull something from Ipe on this, because when you started laying the foundations for the school, you looked very deep into history, culture, philosophy, to make sure that the students there and anyone who uses your system in the future is very, very proud of where we come from. So can you give us just a little taste of what it is you want them to be proud of and who we are? Who are we that to be proud of? What do you teach students as they go on to build the future of this country? Գիտեք ինչ հետաքրքիր, իմ զգացողությամբ, իմ իմացությամբ, մեր փորձից ելնելով անհնարին է մարդուն ներշնչել ինքնության զգացողություն։ Ինքնության զգացողությունը շատ բարդ բան է։ Ամեն մարդ իր ինքնությունը կապում է շատ եւ շատ երևույթների հետ, որ շատ անձնական են իր համար։ Ընտանիքից դեն ավելի լայն համայնքի, համայնքից դեն քաղաք, միջավայր, այդ ամենը ինքնության մասն է։ Այնպես որ մենք ոչ թե պետք է հայրենասեր դաստիարակենք, այլ պետք է դաստիարակենք ճիշտ մարդկանց, ճիշտ արժեքներով։ Իրենք կդառնան հայրենասեր, որտեղ անհնարին է դու չսիրես այն ինքնության բաղադրիչները, որոնք քեզ շրջապատեն ամբողջ կյանքում, եթե դու պարկեշտ անձնավորություն ես։ Անհնարին է որ դու դա չսիրես։ Եվ մեր ավելորդ կենտրոնացումը կրթության մեջ հայրենասիրական գաղափարների վրա, մեր պատմության գրքերը այնպես գրել է, որ երեխաները պաշտեն իրենց հայրենիքը, այդ ամենը աբսուրդի ձևեր են, դրանք չեն աշխատում։ Դու պետք է Ռուբենի ասած ազնիվ լինես, որտեղ ազնվությունը արժեք է։ Եթե քո երեխան, եթե քո դպրոցի երեխան ազնիվ մարդ է, նա կլինի հայրենասեր, բայց ազնիվ հայրենասեր, իսկապես կնվիրվի այն ամենին, ինչը իր համար կարևոր է։ Եվ այբը, երբ որ մենք ստեղծում ենք, մենք հասկացանք մի մեծ խնդիր, որ կա կրթության մեջ աշխարհում։ Ես ասացի, որ շատերը գալիս են այբ մեզնից սովորելու։ Ինչու են գալիս։ Որտեղ մենք գտել ենք կրթության բանալին, զարմանալի, ինչպես Թումոն գտել է մի ուրիշ տեսակի կրթության բանալին, ինչպես Քոաֆը գտել է մի այլ տեսակի կրթության բանալին։ Բոլորը եզակի են, քոաֆներ չկան աշխարհում, միայն Հայաստանում կա։ Թումոներ ստեղծվում են աշխարհում Հայաստանից։ Նույնը հետաքրքիր կերպով այբն է գտել։ Մենք հասկացանք, որ եթե դու կարողանում ես երեխային օգնել, կայանալ որպես անձնավորություն, որպես մարդ, եթե միջավայրը, որտեղ այդ երեխան կայանում է, եւ դա ես բազմիցս կրկնում եմ, մի անգամ կրկնեմ, դա այն համայնքն է, որը կա դպրոցում, որը շրջապատում է դպրոցը, դա այն արժեքների ապրելու տեղն է, որտեղ ամեն մարդ առանձին, Ռուբենը շատ ճիշտ ասում, սխալական է, մենք անդադ մեղքեր ենք գործում, բայց որպես համայնք մենք կայուն ենք, մեկս մյուսին անընդհատ օգնելով, ազատելով մեղքերից, մենք պահում ենք մեր մեջ, համայնքի մեջ պահում ենք արժեքները։ Ազգը արժեքներ պահելու տեղ է, հայրենիքը արժեքներ պահելու տեղ է, համայնքը արժեքներ պահելու տեղ է, եւ դպրոցը արժեքներ պահելու տեղ է։ Եվ երբ որ դպրոցում այդ արժեքները ապրում են, երեխաները սովորում են ապրել ըստ իրենց արժեքների, իրենք դառնում են երջանիկ մարդիկ։ Իրենք լավ են այդտեղ իրենց զգում։ Եվ իրենք կայանում են որպես մարդիկ, իսկ կայացած մարդը լավ է սովորում։ Պետք չէ ընկներ երեխայի ակադեմիական հաջողությունների ետևից։ Դրանք կգան, եւ թե երեխան կայանա որպես խելացի մարդ, որպես ամուր արժեքներով ապրող անձնավորություն, որ ներդաշնակ ապրի իր արժեքների հետ։ Եվ այդ դպրոցը այդ սկզբունքով է ստեղծվել եւ մենք երբ որ հիմա խոսում ենք արժեքների մասին, Լարան շատ ճիշտ է ասում, դա մի կողմից կարծես թե դարից եկող արժեքներ են, բայց եթե հիմա ես մի հատ հայի բռնեմ փողոցում, ասեմ, եղբայր, ո՞րն է մեր ազգային արժեքները։ Նա կասի երևի Կոմիտաս, կասեմ Կոմիտասի քանի երկ գիտես, ինքը կլրվի միանգամից, ոչի բան չի կարողանա ասել։ Եվ դու տեսնում ես, որ այդ արժեք ասածը մի քիչ ավելի խորը բան է, քան այն ինչ կարելի է ձևակերպել մի քանի բառով։ Եվ այդ խորը բաները դու պիտի ապրեցնես քո միջավայրում, եւ մենք այն ինչ որ անում ենք այդ դպրոցում, կարծում եմ ամեն դպրոցը պետք է անի, եւ դա դպրոցի նպատակն է, դա ազգի վերստեղծումն է։ Դպրոցում վերստեղծվում է այսօրվա դարի համար քո ազգը, իր ամբողջ պատմությամբ, իր ամբողջ արժեհամակարգով գալիս է մտնում է դպրոց
եւ վերստեղծվում է նոր սերունդ ձևավորելով։ Եվ այս process-ը ինքը սուրբ process է, եւ այդ process-ին պետք է մասնակցեն ազգի լավագույն մարդիկ։ Եվ ես կոչ եմ անում բոլորին մասնակից լինել դպրոցներին, ինչ որ ձևով դրան մասնակցել, որովհետեւ եթե մենք խոսում ենք մեր ապագայի մասին, ապա գործընթացը դա է, մենք պետք է դպրոցներով, ոչ միայն դպրոցներով, բոլոր կրթական կառույցներով, եւ այս դարում նաեւ բոլոր կրթական կառույցներով բոլոր տարիքների համար անընդհատ վերստեղծենք մեր ազգը, որպեսզի մեր արժեքները ապրեն, որտեղ այդ արժեքները միտեղ դրած չեն, բանկում, ամուր, սեյֆում պահվում են։ Մենք կարող ենք շատ հեշտ իրենց կորցնել, իրենք մեր մեջ են ապրում, եւ եթե մեր մեջ չապրեցին, Ռուբենի ասաց, իրենք ուղղակի հալվելու են գնալու, մենք ոչինչ չենք ունենալու։ Մենք դատարկվելու ենք եւ մեզ վաղ թե ուշ վերածելու են այլ ազգի, թե ինչ ազգի արդեն մեզանից կախված չի լինի։ Can I add, Laura? Of course. Just, I think one thing also that we would share, knowing the programs, knowing IPE, knowing TUMO, is this sense that we're all trying to instill a love of learning to learn. And that's very fundamental to, I think, Aram's approach to IPE, to TUMO. And if we have a sustainable competitive advantage as a country, I think it's building that desire to learn and learning faster. And so, Aram, I think you can say better, but IPE really instills in the kids that I see come out of the school that desire to learn and to continue to learn to learn. A few questions specific to the TUMO model for Marilu. One is, do you have current plans or ideas in place on how to provide tech education to adults, full-on grown-ups? And the second is, with a venture as exciting as TUMO Tokyo, how does that help with the shared future we're building here? For the first one, yes. As you know, we're building the TUMO boxes, and we will have some 78 to 80 locations. Those are mini TUMOs in rural areas, in places that are very difficult to reach, and they're going to work, of course, after school hours for the TUMO program. But during the day, we're now planning and preparing an adult education so that in those areas also, remote areas, people will be able to use the facility, use the content, and most of the time be connected to the world and communicate with universities, get advice, get content, and learn from there. So yes, we're working on it. We already have a program that is called TUMO Labs, which is 18 to 25, 26. But of course, the boxes will give us a huge advantage to reach out to the adult during the day. And those boxes are usually located in the neighborhood of schools. So the connection with the school system and the schools are also very viable, and hopefully we'll have a program for teacher training and supporting the school system. What about Tokyo? We're now in discussion of where and how they're going through very intensive researching what we do, how we do it, but they're very interested in what we offer. We're working with the Ministry of IT in Japan, and also with the Ministry of Education here in Armenia, and hopefully it will happen soon. What will it bring? It will bring a lot of networking, it will bring a lot of new ideas, it will enrich our program. And one thing we have learned throughout the years is that when you go international, you have to be presented the best of you. So you have almost no place to do any mistake. So that is very good, because you always focus on building the best, and building the best not only for them, but it also comes back to you.
and you take advantage of that. So hopefully it will be a successful endeavor, and you will soon hear from it. I want to go back to a personal question. So you have all given me incredible encouragement and sometimes very active advice and participation in the things that I have tried to build here, and that means a lot to me. For 2 years, we've been building the Applied Policy Research Institute of Armenia, APRI Armenia, supported by AGBU. My colleague from AGBU, Marina Mkhitaryan, is here. Our board member, Arda Nazarian, is speaking later on in the program. And collaboration is something that you've all touched on, that you've shown to me. I consider it a great blessing. And it speaks to a little bit of myth busting. We hear often people say that Armenians don't collaborate. Armenians don't work well together. And this is something that I think bothers you to hear, because you directly disprove that. So I want to hear you reflect a little bit on how collaboration is powering the future and what we build, and how you feel about when people say that. What's the gap? Is it just a misperception? Is it something that we need to do differently in order to effectively collaborate? Collaboration involves a lot of skills: project management, trust building, a little bit of forgiveness. I wasn't joking in my opening. We do need to have a little bit of forgiveness around where we slip up. And so I want to hear, what does it take for Armenians to collaborate much more and much more effectively based on the models you have seen and used for your organizations? Ara, let's start with you. So first of all, I would say we're definitely not competitors. We're definitely collaborators. Whatever TUMO can do to support children of Armenia, whatever AIP can do, whatever the IDEA Foundation, we welcome that. And it's for the best of the children. So there is no sense of competition. There's a sense of togetherness. I think my own philosophy is good development work, good education work is about building a coalition. And that's building a coalition of support for where we want to go. And so we welcome these forums, I think, to really collectively present what it is we're doing, and to collectively request the support of those who want to be part of what's happening in Armenia and Artsakh. There's a lot of noise in the literature. I think one thing that's very clear is that there's hardly any greater investment that can be had than investing in education. And that's from an early age, and that's continuous. So that speaks to just my sense of where we are collectively here. Trust, as you mentioned, is critical. If you were to ask me one of the things that I'm most proud of at COAF, it's that we've earned the trust of the beneficiaries in rural communities that we serve. That's taken 18 years. It's taken day in and day out work. It's taken work on the ground. But that's where trust comes from. You know, I'm fortunate to have known Mary Lou since 2005, and her husband. You know, these relationships do build trust. And I think if you're speaking about the specifics of project management, we all have our unique organizational cultures. And it's not about trying to find a one-size-fit-all approach to a project. I think it's about seeing those angles for synergies and the angles for complementarity. And so, you know, I look at AIP's expansion in Dilijan into rural areas. I look at the way in which TUMO is increasingly expanding its presence in rural Armenia. I look at the way COAF is scaling our enterprises. I can say that we do that in a way where we're not duplicating effort, where we're each adding unique and important value. So that would be my summary. Yeah, very similar ideas. We complement each other. As you see, Aram is in the school system. We are after school. COAF is from early childhood to adulthood. So
complementing is key, diversity is key, but also we unite together. We represent Armenia together. We have the same goals, we have the same values. Those are the most important. And more than ever, I think we need to unite. That has to be our motto. We have to. There is no question about it. So Marilu, we're 3 panelists here, 600 in the room, 3 million outside, millions more abroad. You have all been on this journey long enough to know when it does and doesn't work. So what are the secrets of success, or what are the elements of successful collaboration that you want to see the rest of the Armenian world learn from and adopt? Rupen said it. You have to be sincere. You have to be true to yourself. You have. It's not about success. It's about what you're doing and what you're putting in what you're doing. That obsession to make it happen. Sometimes you go. I remember when we went to Gyumri several years ago, and we brought our architect from Beirut. He's half Armenian, and it was February or March. It was dark, cold, black and white. It was after that accident in a family, and it was like really depressing. And it was early morning, and we stood in front of the building that we were going to renovate. And I was thinking, what is he thinking? Like, he's thinking I'm crazy to have him brought there and put him in front of this almost demolished building where you look around, there is nothing. And I told him, Bernard, I'm sorry, but maybe you're wondering, what are you doing here? And he gave me the best answer that I was not expecting. He said, this is what I want to do. If you give me now a huge project in Paris, or you give me this project, I will do this one. And I will do it because I know that this one will change something, will make a change, will change the lives of these people. What am I changing in Paris? Nothing. And I want to be here. And until now, after we finished the project and I took him there, he said, this is the best project I have ever done in my life. And I'm proud of it. And this is a well-known architect. And imagine, maybe not too many people know about the Gyumri project, but it's his best project he has ever done. And he said, I wish we in Lebanon started early on what you have been doing here, and I wish we did what you did here. And I think that was the best answer I got, to change something that you think could not be changed. Most of the things հայրենտես հիմնական ինչ որ կարծում եմ կարելի է այստեղ արդեն ասել արդեն ասվեց հարցի շուրջ ընդհանրապես լրացնեմ մի կարևոր բան գիտեք երբ որ մենք ունենք մանր նպատակներ մենք փնտրում ենք տարբերություններ երբ որ մենք մեծ նպատակի առջև ենք կանգնած մենք փնտրում ենք ընդհանրություն մարդիկ սկսում են իրարից հեռանալ երբ իրենք չեն տեսնում մեկը մյուսի հետ միանալու սուր կարիք մենք հայերով ունենք հետաքրքիր հատկություն շատ հաճախ մենք առաջին բանը ինչ որ բնորոշում ենք մարդու մեջ ինքը որտեղից է ասում են արևմտահայ արևելահայ լենինականցի է կիրովականցի է որտեղից է ինչով է ինձնից տարբերվում ինչով է նա այլ քան ես այդ տարբերություն կամ որ քաղաքական ուժին է պատկանում միանգամից վրան պիտակ են կպցնում դու հներից ես դու նորերից ես դու ես դու ես մենք պետք է սովորենք
վերանայենք այդ մոտեցումը եւ փնտրենք ընդհանրություն։ Գտնելով անգամ մի ընդհանրություն ուրախանանք։ Ասենք վայ, դու էլ ես այսպեսին։ Այդ ընդհանրություն փնտրելու մշակույթը մենք մեր մեջ պետք է ինչ-որ ձևով սկսենք ձևավորել եւ եթե մենք ունենանք ընդհանրություն փնտրելու ցանկություն, եթե ունենանք ընդհանուր նպատակներ եւ մեծ նպատակներ, որոնք միավորում են եւ այդ նվիրվածությունը, այդ commitment ասածը ունենանք մեր մեջ նպատակներին հասնելու, դա միանգամից կստեղծի այդ միավորումը, կստեղծի այդ community համայնք ասածը։ Մենք օրինակ այբում, օրինակ բերեմ ձեզ, որպեսզի դուք պատկերացնեք ինչի մասն եմ ես խոսում։ 18 թվականին գիտեք հասարակությունը պառակտված էր, կային մարդիկ, որոնք կողմ էին փոփոխությունների եւ շատ աջակից էին, կային մարդիկ, որոնք դեմ էին։ Եվ բնական է, եւ նրանց երեխաները սովորում էին այլ դպրոցում։ Եվ շատ հաճախ, ասենք, մեզ այդ պահին զանգում էին այլ դպրոցի տնօրեններ, ասում էին հիմա ինչ անենք, երեխեք ուզում են փողոց դուրս գան, թողենք թե չէ։ Մենք ասում ենք, այդ հարցը ձեզ մոտ առաջացել է, արդեն ուշ է որևէ բան անել։ Այդ հարցը դուք պետք է միջև այսօր լուծած լինեիք։ Մեր դպրոցում այդ երկու ընտանիքների տարբեր շատ բևեռներում գտնվող ընտանիքների երեխաները նստում էին դահլիճում այդ օրերին եւ քննարկում էին իրար հետ, թե ինչ է լինելու, ինչ են իրենք անելու, ով ինչ է անելու եւ ինչու։ Եվ դա բաց, ազատ, անկաշկատ քննարկում են, որտեղ կար մի բան, որ իրենց միավորում էր։ Դա այդ համայնքին պատկանելն է։ Եթե մենք ստեղծենք ցկողության կենտրոններ, եթե մենք ստեղծենք միջավայրներ, որոնք միավորում են մարդկանց, մարդիկ դեն կդնեն բոլոր տարբերություններ եւ կենտրոնանան դրա վրա։ Եթե կա մի սուրբ նպատակ, մենք դրա այդ նպատակին ծառայելու համար մեր բոլոր տարբերությունները, մեր անգամ փոխադարձ ատելությունը կողմ ենք դնում եւ իրար հետ աշխատում ենք։ Օրինակ այբը ունեցավ խնդիրներ, երևի լսել եք շատերը 18 թվականից ի վեր Հայաստանում իշխանությունների հետ, բայց մենք այսօր իշխանությունների հետ սերտորեն համագործակցում ենք, որտեղ մեզ համար չկա անձնավորված խնդիր, կա նպատակ եւ կա ցանկություն ծառայել այդ նպատակին եւ մենք պատրաստ ենք կողմ դնել բոլոր հակասությունները, բոլոր խնդիրները, բոլոր հարցերը, որ մենք տարբեր ենք նաեւ շատ բաների եւ կենտրոնանալ վրա, որտեղ մենք ընդհանուր նպատակ ունենք։ Եվ դա շատ կարևոր մշակույթ է, որ մենք պետք է սովորենք ձևավորել, չփորձենք մարդկանց պիտակավորել, չփորձենք գտնել ինչու ես չեմ կարող իր հետ աշխատել։ Պետք է փորձենք գտնել, թե ինչու եմ ես կարող այս մարդու հետ աշխատել։ Դա իմ կարծիքով հիմքը։ I want to raise one more thing. That you told me before this session. I asked you about what's the personal sacrifice that one has to make to build things for the long run. And you said your personal pride is what you sacrifice, your ego is what you sacrifice, your need to be the one who's always correct is what you sacrifice. Anything you want to say about that more? Լարաջան, դու ասացիր, իրականում հիմնական բանը, որ տեսեք, իմ կարծիքով մենք ունենք մի խնդիր, մենք հայերս, ու Ռուբենի ասածով եկեք ազնիվ խոսենք մեր խնդիրների մասին։ Մենք միշտ ապրել ենք այլ մարդկանց կողմից ստեղծված միջավայրերում, այլ պետությունների, այլ իշխանությունների, այդ իշխանությունները, այդ միջավայրը եղել է մեզ համար օտար։ Եվ մենք սովորել ենք կենտրոնացել ենք մեր վրա, մեր տեսակի վրա, մեր պահպանման վրա, տարբերվելու վրա, ինչով ենք մենք պաշտպանելու, որն է մեր պարագիծը, որով մենք փակելու ենք մեզ, որպեսզի չկազմալուծվենք, չդառնանք ընդհանուրի մաս։ Եվ մենք հակադրվել ենք այդ ամենին։ Դրա արդյունքում մենք չենք սովորել որպես մշակութային բաղադրիչ, ձևավորել մեր սեփական համակարգերը, որոնք արդեն մերն են, որ մեզ միավորում են։ Մենք միավորվել ենք օտարին հակադրվելով, ոչ թե մեր սեփական ներուժը զգալով միավորվելով եւ այդ միավորման հիմքը իրականում հիմա մենք մեզ պիտի հակասենք եթե մենք նախկինում կենտրոնում ենք մեր տեսակի վրա մեր ով եմ եսի վրա հիմա մենք այդ ով եմ եսը մի քիչ պիտի կողմ դնենք եւ մտածենք ով ենք մենք այդ menքը ինչ է այդ եսը զոհելու հանուն menքի դա մի կարևոր մշակույթ է որ մենք կարողանանք ստեղծենք մեր մեջ որպեսզի փոխվենք եւ ես անձնապես կարող եմ ասել որ ես դրանում որոշակի հաջողությունների հասել եմ մեր համայնքում ենք հասել ենք որ երբեք չի լինում որպեսզի մենք վիճենք որպես անձինք մենք եթե վիճում ենք մենք վիճում ենք գաղափարների շուրջ որտեղ որպես անձ ես միշտ իմ էգոմ ավելի ցածր դասեմ քան այն նպատակը որին ես ծառայում եմ դա սկզբունքային բան է համայնք կառուցելու համար
Marilu and Ara, one sentence of advice for those who want to build something or join with something that exists to help it keep building. Ես կուզեի ասել, որ միշտ ասում եմ, որ ես ինքս նախանցում եմ. I'm jealous of myself. Because I'm lucky that I have this chance of doing something, one of the most interesting things in my life. And I would like everyone to really not think that you're sacrificing something. In the opposite, you're getting something that is the most precious in your life. That satisfaction of unbelievable work that you can do and the results that you can see, that's really the most valuable thing. It's not a sacrifice, in the contrary. And I wish you all that one day you can feel that feeling and you can live that. And I have been here in Armenia for 17 years. I grew up in Beirut, lived in Spain, Barcelona, lived in New York, lived in LA. When a taxi driver asked me, what are you doing here? Why are you here? Why you do not leave? Like, you have the opportunity, you have an American passport. Why are you here? And I don't know how to explain that I'm the happiest person. Why would I leave? We're not leaving. We're not leaving. My advice would be as follows. I think if we are sober about the current situation, this is one of the toughest times in modern Armenian history. And yet I would say it's the best time to come to Armenia and get involved. And I'm going to end on a call to action. I would say join us, whether that's your time, whether that's your talent, whether that's your treasure, but join us. Ara Barsam, Marilu Papazian, Aram Pachanian, and Mr. Ruben Vardanyan, thank you very much for joining us today. Շնորհակալություն պանելային քննարկման մասնակիցներին, ավարտվեց մեր առաջին պանելային քննարկումը, այժմ մեկնարկում է երկրորդ պանելային քննարկումը Հայաստանի անվտանգության համատեքստը դեպի ուր ենք շարժվում թեմայով։ Խնդրում եմ պանելային քննարկման մասնակիցներին մոտենալ բեմին, զբաղեցնել տեղերը։ Այս պանելային քննարկումը վարելու է Էրիկ Հակոբյանը։ Պանելային քննարկմանը մասնակցում է Աննա Օհանյանը, Աննա Օհանյան, Ներսես Կոպալյան, Հրաչյա Արզումանյան, շնորհակալություն, մաղթում ենք արդյունավետ քննարկում, նաև ուզում ենք հիշեցնել, որ այսօր գործում է հատուկ հավելված հարցերը ուղղելու խոսնակներին, էկրաններին կտեսնեք QR կոդ, որը սկանավորելով դուք կարող եք մուտք ունենալ դեպի հավելված և հղել ձեզ հուզող հարցերը, շնորհակալություն։ Hello. Աշխատում է այսի։ Լսում եք։ Welcome to the security panel of this wonderful conference. Before we get started, I'm going to do a sort of a 2 or 3 minute setup, and then we're going to move to 5 primary questions, of which I will ask a specific person the question, but then the other panelists should be able to answer the same question after we're done.
after the primary person finishes it. And we're going to keep the last half an hour for questions that will be sent to me by text. What is the setup? You know, we are in many ways living through one of the most dangerous periods in history. But as we know, dangerous periods in history also offer you opportunities. What is the reality that we're living through? It's essentially two things. One of it is the world order that is collapsing around us. The best example of that being the war in Ukraine that has done much to destabilize this region and this world. So a lot of the certainties that many of us had as early as February of this year no longer exist. And we have to learn to live with the challenges and opportunities that this world gives us. Secondly, and most critically for Armenia, is our current state of political and military weakness and having a primary, let's be honest, enemy, not opponent, enemy, whose basic regime existence is guided by its hatred of this country and Armenians as a people. In fact, that's the defining moment. It's the defining principle of the regime in Baku. So we, as many of us, and I know people in this current government obviously wish for peace. Anybody who's sane wishes for peace. Peace is not something that is realistically viable in the short run until we have the ability to actually defend ourselves in real terms and make the political calculation that regime survival in Baku is more dependent on peace than on war. So my first question, and we will start with you, Professor Ohanyan. Since September of 2020, we've had a war that started but really has not ended. And you see a consistent pattern. It's what I call aggression to concession, which has been the case, and this has never been reversed, and it's not likely to be reversed. What do we do to reverse that? Is this on? Can you guys hear me? No, you can't hear me. Thank you very much for the invitation, first of all, and it's exciting to be part of this amazing panel. Indeed, that's a really good question to start with, Eric. I think my look at the situation is that, first of all, whether Baku is practicing coercive diplomacy, which I used to think to be the case, but I do think that conflict is the strategy for Baku for some of the reasons that you mentioned. And I think the interests of the Aliyev regime are quite different, which are private interests, are quite different from the public interests of the Azerbaijani people. In terms of the short term, if we do treat this as a coercive diplomacy does have declining value over time. And I do think that the attack on Armenia's border was an overreach, because with types of coercive diplomacy, it galvanized countervailing coalitions, which Armenia actually is in the process of developing. At the same time, it's important to look at Armenia-Azerbaijan relationship as a rivalry. And that concept is actually is a subject of extensive scholarship in political science. And looking at that scholarship and looking at similar cases, at least one study points out that from 1966 to 1999, rivalries in similar cases where the threat is short-term and immediate. Unfortunately, the accommodation is the most frequently used strategy. But accommodation of latent rivals, not the direct rivals, is the
more frequently used strategy, which allows the country to coalesce and concentrate resources on the primary target. And we saw Armenia doing this, trying to engage with Turkey, hoping to ease that relationship in order to concentrate on Azerbaijan, but we know that has not been moving significantly. That's in the short term, but also the sanction regime, Azerbaijan, we should remember, is a weak state internally, which makes it dangerous. Where there's a declining oil capacity, personalized power, it is an unreformed state, and again, as a weak state, it makes Azerbaijan quite dangerous. The sanction regime attack, the threat of sanction regime actually, I think, is the short term, the most important component. And the sanction scholarship does demonstrate that actually the threat of sanctions on its own is significant to alter behavior. In terms of more long-term, zooming out, I would actually argue that Armenia, to manage this issue, to manage this rivalry, does need to deepen, diversify, and divide. To diversify its global relationships, a Eurasian frame is the way to look at this. The logic of Eurasian connectivity is shifting. The weakening Russia is resulting in Russia losing leverage over Eurasian connectivity, but it also opens up opportunities for the Eurasian connectivity in the southern beltway. China still needs to connect with Europe. So that connectivity is crucial for Armenia, as well as all small states, to think about and to catalyze on. Studies do show that small states are emerging as important catalysts of Eurasian connectivity. So also I will conclude here, the deepening regional diplomacy in the South Caucasus. Armenia needs to be an active producer of regional security order from below. And in this respect, I think we're moving into an age where expecting stable security to trickle down from the top, from great powers, is unrealistic. On the contrary, great power rivalry is creating uncertainties and instabilities, and building regional order for small states is one way to, in the long term, to look at this issue from the bottom up. Շատ մերսի Աննա ջան։ Ուրիշ մեկը կա, որ պատասխան տա այս հարցին, դուք ուզանաք խոսակ մասին։ Ներսես ջան, դուք ուզանաս նույն հարցի մասին խոսաս։ Լսվում է, երկու բան կավելացնեի, համաձայն եմ Աննայի ներկայացրած մոտեցումին։ Ներկա պահին երկրի անվտանգության ճարտարապետությունը ունի բազմաթիվ խնդիրներ եւ բնականաբար դա արտոնություն է տալի Ադրբեջանին եւ թույլ է տալի նրանք կարողանան հասնել այն նպատակներին, որ ներկա պահին նրանք ծրագրել են։ Բայց խնդիրը ավելի լայն է, խնդիրը ավելի բազմաթիվ է եւ հետաքրքիր հետեւյալն է, որ ամեն ինչ կլինի տարածաշրջանում, կլինի Ադրբեջանի ներքին քաղաքական հարցերի հետ կապված եւ կլինի Հայաստանի ներքին քաղաքական հարցերի հետ կապված, բոլոր իրար հետ կապնված է։ Եվ գալիս ենք մի եզրակացության, որ 2020 թվականի պատերազմից հետո եւ նամանավանդ սեպտեմբերի 13-ի դեպքերից հետո Հայաստանի ճարտարապետությունը ոնց որ կազմված էր վերջի 30 տարին, այսինքն Ռուսաստանի գլխավորված մեր անվտանգության ճարտարապետությունը փլուզվեց եւ դա բերել է ահագին խնդիրներ, որը կապնված է բոլոր այս թեմաներ, որ մենք քննարկում ենք։ Մոտեցումը բնականաբար բարդ է եւ արագ լուծում չկա։ Համար առաջին խնդիրը, որ Հայաստանը պետք է կառուցի նոր զսպման ռազմավարություն, deterrence strategy։ Եվ չունենալով ռազմական զսպման կարողություններ ներկա պահին, դա ստեղծում է եւ շարունակում է ավելի բարդացնել ներկա իրավիճակը եւ դա տալիս է Ադրբեջանին եւ Բաքուին ավելի արտոնություններ։ Ինչ է մեր մոտեցումը եւ ոնց կարող ենք արագ ձևի զարգացնենք մեր ռազմական կարողությունները, մեր անվտանգության դոկտրին ռազմավարությունը եւ դա ոնց կարող է կներեք լուծումներ առաջարկի։
Վերջի մոտարապես 4-5 ամսում պարզվում է, որ Ադրբեջանի ռազմավարական տեսանկյունից իրենց դոկտրինը ավելի ուշադրություն է դարձնում հիբրիդային կարողություններին։ Եվ մենք գիտակցում ենք, որ Հայաստանը, երբ որ եթե կարողանա կամ կոպիտ ասած բոլոր ջանքերը թափի, որ ներկապային կարողանա ներկա հարցերի լուծի, մենք պետք է փոխենք մեր ռազմավարության կառույցը եւ դիմենք այն մտածելակերպի անմոտեցումների, որ անջատում է մեր անցած կազմած ռազմավարական եւ ճարտարապետական կառույցներին։ Սա պատկանում է բնականաբար անվտանգության ոլորտի հետ կապված։ Մտերիք ջան, շարունակեմ, ասենք կապել Անայի հետ կապված խնդիրը, մինչև Հայաստանը չկառուցի կամ չունենա բավարար զսպման կարողություն, այս իրավիճակը չի լուծվելու։ Եվ այն խոսակցությունը, որ հիմնում է զսպողության կարողությունը կամ դոկտրինը միայն ռազմական ուժերի հետ կապված, դա մի կողմից ճիշտ է, բայց կա տարբեր մեթոդներ, կա տարբեր ձևեր, տարբերակներ, որ Հայաստանը կարող է ձեռք բերի զսպման ռազմավարություն, զսպման դոկտրին, որը հիմնված է դիվանագիտական տարբեր մեթոդների վրա, զարգացնել մեր հիբրիդային կարողությունների վրա, որը կլինի ժամանակավոր լուծում, մինչև կարողանանք լուծենք այն հարցերը, որը կապնված է մեր ռազմական եւ ուժային կառույցների հետ կապված։ Շատ մերսի պրոֆեսոր Կոպալյան։ Հրաչյան էլ ուզում եմ քանի բառ խոսած դրա մասին։ Ալո։ Չի աշխատում։ Հրաչյա Արզումանյան, բավականին երկար ժամանակ աշխատել եմ հայկական պետականության ինստիտուշնների ներքո, անվտանգության, պաշտպանության, արտաքին գործերի ոլորտներում։ Ես կուզեի ուղղակի անցած 2020 թվականից հետո խոսել են, բայց ավելացնեմ, որ ցավոք սրտի մեկ կորցրել եք այն ճոխությունը, երբ կարող եք խոսել խնդիրների մասին լոկալ։ Զուտ հայկական, հայ-ադրբեջանական հարաբերությունների մեջ փորձել վերլուծել խնդիրները հայկական այդ հնարավորությունը մենք արդեն չունենք։ Պրոցեսները դարձել են տարածաշրջանային եւ Հայաստանը պիտի ձևավորի համակարգ անվտանգության եւ պաշտպանության, որը պետք է լինի տարածաշրջանային եւ պետք է աշխատի ոչ թե միայն Ադրբեջանի լոկալ, բայց Թուրքիայի հետ, ասենք Իրանի հետ, դա լրիվ ուրիշ խնդիր է, որտեղ 30 տարվա ընթացքում մենք կառուցել ենք պետություն եւ անվտանգության համակարգ, որը փորձում էր եւ կենտրոնացած էր լուծել լոկալ խնդիրներ։ Այդ ժամանակ արդեն վերջացել եմ։ Դրա համար պետք է խոսենք ոչ թե ռեֆորմայի մոտեցումների ռեֆորմայի մասին, բայց կտրուկ փոփոխությունների եւ Փառք Աստծո այդ հնարավորությունները կան։ Ուղղակի պիտի փոխվի ֆիլոսոֆիան եւ մշակույթը ռազմական, որի վրա լուծում այդ խնդիրները։ Այդ լուծումները աշխարհում ձևավորված են համապարփակ պաշտպանության եւ անվտանգության մոտեցումների ներքո, comprehensive approach to security։ Եվ Հայաստանը հիմա կանգնած է այդ խնդրի առջև, որ մենք պետք է կառուցենք նման համակարգ, եւ դա հնարավոր է։ Այդ ժամանակ մենք կունենանք հնարավորություններ տեսնել խնդիրները ոչ թե լոկալ, բայց տարածաշրջանային եւ գտնել լուծումներ։ Շատ մերսի Ռաչո։ Պրոֆեսոր Կոպալյան, հատուկ հարց ունեմ քեզանից, դուք մեքանի անգամ ձեր այդ հոդվածների վրա գրել եք deterrence capacity-ի մասին անգլերենով կոչումը։ Կարող եք դրա մասին, հիմա մեկ շուտ դրա մասին խոսացիք ձեր վերջին պատասխանի մեջ, բայց այդ ինչ միտք ունի մանրամասն ձևով։ Կարող եք դրա մասին մեկ էլ ավել խոսակ։ Շատ լավ։ Ասեմ, զսպողությունը կապ ունի համ դիվանագիտական խնդիրների հետ կապված եւ նույն ժամանակ տարածաշրջանի ամբողջային անվտանգության կառույցների հետ կապված, ճարտարապետության հետ կապված։ Օրինակ բանակցությունների ոլորտում, երբ որ ուժերը, որ բանակցում են, հավասար ուժեր չեն, այնտեղ արդեն դիրքավորությունները տարբերվում է, այնտեղ ասենք մոտեցումները տարբերվում են եւ երբ որ անհավասարություն կա, բանակցությունների process-ը տարբերվում է։ Այն երկիրը, որ ունենում է զսպողության կարողություն,
այդ երկրի դիրքերը փոխվում է եւ տարբերվում է բանակցությունների process-ի մեջ։ Սա մի փոքր հասարակ օրինակ է։ Ինչն է հետեւյալը։ Երբ որ մի երկիր չունենում հստակ զսպողության կարողություններ, նրա այդ երկրի ազդեցությունը նվազում է եւ կլինի միջազգային, ասենք, կառույցների մեջ, եթե մասնակցում է, կլինի բանակցությունների մեջ եւ կլինի տարաշրջանի, ասենք, մասնակցելու հետ կապված տարբեր կառույցների մեջ։ Նվազում է եւ զսպողությունը որպեսի կոնցեպտ, որպեսի իրականություն, դա շատ մեծ դեր է տանում։ Երբ որ նայում ենք, ասենք, աշխարհով մեկ տարբեր երկրների դրանց մոտեցում, եթե շատ են զինվում, ատոմային զենքեր են ձեռք բերում, դրանց նպատակն է, որ ունենան զսպողային կարողություն, որտեղ շատ մեծ դեր է տանում տարբեր խնդիրների հետ կապված։ Սա համար առաջին խնդիրն է, որ մենք քննարկում ենք։ Երկար ժամանակ նորից եմ ասում, Հայաստանը չի ունեցել զսպողության դոկտրին, ռազմավարություն, որովհետև մեր անվտանգության ճարտարապետությունը կախված է եղել ուրիշ երկրից։ Այսինքն որ հասկացողության ենք եկել, անվտանգության ճարտարապետության կախվածությունը ոչ ճիշտ զսպողության ճարտարապետություն է, դոկտրին է։ Եվ դրա հետևանքները բերել է մեզ այն վիճակին, որ մենք գտնվում ենք։ Առաջ գնալով, այստեղ կա 3 խնդիրներ։ Ոնց ենք վերակառուցելու անվտանգության ճարտարապետությունը, ինչ դեր է տանելու զսպողության կարողությունները եւ դա ինչ դեր է տանել նույն ժամանակ դիվանագիտական ոլորտում։ Կարող եմ ասել, որ ներկա պահին դիվանագիտական ոլորտում մենք կարողացել ենք օգտագործել, սա ժամանակավոր լուծում է, բայց կարողացել ենք օգտագործել տարբեր կառույցներ, տարբեր հարաբերություններ, որ մի ձևի, մի մակարդակի կարողանանք զսպենք Ադրբեջանի ագրեսիան։ Նորից սա սահմանափակված է, աբսոլյուտ չէ, բայց նորից մի մոտեցում է։ Բայց ինչ որ պատկանում է մյուս ոլորտներին, զինվածության հետ կապված, ռազմական հզորության հետ կապված, հիբրիդային պատրաստության հետ կապված, այդ process-ները շարունակվում է։ Բայց ինչին են գալի, միայն զենք գնելով կամ ասենք կարողանալով ունենալ այն մակարդակի զենքեր, որ Ադրբեջանը ունի, կամ մոտիկանանք այդ մակարդակի զենքերի ու այդ դրանով համոզվենք, որ մենք ունենք բավարար զսպողության կարողություն, դա ճիշտ մոտեցում չէ։ Եթե հիշենք 16 թվին, երբ որ Իսկանդեր համակարգը բերեցինք Հայաստան, մենք բոլորս համոզված էինք, որ սա բավարար զսպողության ուժեր, զենքեր, նոր դոկտրիներ եւ այլն։ Դա պարզվեց, որ ոչ ճիշտ մոտեցում էր, որոշում էր։ Եվ այլն եւ այլն։ Այսինքն պետք է հասկանանք, որ զսպողության ճարտարապետությունը դոկտրինը շատ բարդ է, բազմաթիվ է ու միայն հիմնված չի զենքի որակի հետ կապված, բայց պետք է երկրի ունենա շատ լայն եւ կոմպլեքս ճարտարապետություն։ Շատ մերսի, պրոֆեսոր Օհանյան, դուք մեկանը մասին խոսեք։ Sure. I mean, I fully agree. I rarely disagree with Narcissus, but I'm hoping I'll push back a little bit on the notion of deterrence. I actually like your translation of the deterrence in Armenian, Zispel, which, if you translate it back to English, comes to containment, which I think is a much better term, I would argue, in explaining and understanding security than deterrence. Deterrence, deterrence to me, I think, is works until it doesn't. And I would say that deterrence has beauty is in the eyes of the beholder. And the reason that I say this is that with the failure of Russia to provide Armenia support over its international borders, on the one hand, definitely, I mean, with the high cost, we've learned that the deterrence, that security architecture failed Armenia. But at the same time, I also am not convinced that the relative stability, if we could call it that, existed because of the Russian deterrence of that security architecture, or perhaps because of the oil prices fluctuations that have kept Azerbaijan at bay. There are some studies that do indicate that certain oil-producing countries that are actually short in reserves are more likely to start wars than others that have
rich in endowments. So that's a little bit on deterrence, but I fully agree that thinking about deterrence in terms of military technology is limiting. It can also be dangerous. There are quantitative studies that do demonstrate that arms race eventually does produce war. So it does have that effect, especially for small states, that is dangerous. So deterrence, understood traditionally, I agree with you, Nersas, we definitely need that. Let's look at Taiwan, who also is in a somewhat similar situation as in Armenia, and people are talking about a porcupine policy for Taiwan, essentially arming Taiwan to the teeth. But even that might not be a guarantee, which is why I do think for countries like Armenia, small states, deterrence, the search for deterrence needs to be unfolded with a hard think of regional order building from below, which might mean for Armenia to actively, proactively creating as many diplomatic spaces of engagement with Azerbaijan as possible. It is crucial to drag that regime into the negotiation table and keep him there. Շատ մերսի պրոֆեսոր Օհանյան։ Հիմա պարոն Արզումանյան, ձեզանից հարց ունեմ։ Հայաստանում շատ խոսած չունկա, ասես հասարակությունից մինչև մտավորականները, մինչև քաղաքական գործիչները կայսերական ռեժիմի ստեղծելու մասին, անգլերենով կոչվում է garrison state, եւ ում դրա մասին դուք բազմաթիվ հոդվածներ ունեք, կարաք դրա մասին խոսակ։ Որպես ինչպես են կարող այդ բանը garrison state-ը ինչ են ասում կառուցենք, կայսերական մի բան է։ Ավելի շուտ ոչ թե garrison state պիտի խոսակ, ուղղակի ասել են մասնակիցները, որ հայկական անվտանգության եւ պաշտպանության համակարգը չես կարող կառուցել միայն military, միայն զինված ուժերի վրա։ Եվ այստեղ մոտեցումները, երբ փոքր երկիրը ստիպված է չեզոքացնել մեծ երկրի, դառնում է ուրիշ խնդիր։ Դες նորից եմ կրկնում, մեզ համար հիմնական խնդրեմը ոչ թե Ադրբեջանն է։ Հայաստանը այս վիճակում որ այսօր կա, կարողանա զսպել Ադրբեջանի։ Խնդրեմը այն է, որ Հայաստանը պիտի զսպի Ադրբեջանի, որի մեջքին կանգնած է ռուս-թուրքական դաշինքը, ռեգիոնալ եւ աշխարհաքաղաքական կենտրոններ։ Եվ դա փոխում է մասշտաբը։ Մենք կարծրացել ենք մենք դոկտրինա 30 տարվա ընթացքում ես համաձայն եմ պարոն պրոֆեսորից հիմներով ռուսական անվտանգության համակարգի տարածաշրջանային այդ ամենը չաշխատեց բերեց այն գծությունին որը մենք ունենք եւ հիմա պետք է կառուցես ուրիշ մոտեցում եւ փառքասո աշխարհում կան մոտեցումներ եւ փոքր երկիրը կարողանում է զսպել մեծ երկրների ուժային կենտրոնների հարձակումից այդ փորձ ունի հյուսիսային Եվրոպայի երկրները Ֆինլանդիան, Շվեդիան, Նորվեգիան, Իսրայելը, Թայվանը Սինգապուրը, դրանք բոլորը դրել են եւ լուծել են այդ խնդիրը, երբ դու կարողանում ես զսպել մեծ երկրներից, անհամեմետ մեծ երկրներից ներխուժել քո երկիրը։ Եվ ուղղակի պետք է անցնել համապարփակ մոտեցում, այդ բոլոր գաղափարները ձևավորված են երկրում, աշխարհում որպես comprehensive approach to defense and security։ Այդ մոտեցումները կա, բայց պետք է ուղղակի այդ մոտեցումները ադապտացնես Հայաստանին, ադապտացնես հայկական անվտանգության միջավայրի։ Դա դժվար խնդիր է եւ որովհետեւ այդ մոտեցումները ի սկզբանե խոսում են նրա մասին, որ դու չես կարող այդտեղ կոպի-պաստով աշխատես։ Դու պետք է կառուցես քո համակարգը, քեզ վրա, քո մշակույթի, քո մոտեցումների վրա։ Եվ հիմնական մոտեցումը այդ կառուցման, որ այդ աշխատանքների մեջ դու բնցնում ես ոչ թե միայն պետական մարմինները, ինստիտուշնները, որը պետք է լուծեն անվտանգության խնդիրները, բայց ողջ հասարակության ներուժը։ Պայմանավորական, եթե ասենք, եթե պետական մարմինները դա ժողովրդի 5%-ն է ներուժի, իսկ 95%-ը դա հասարակությունն է, մնացած կայսրությունն է եւ այլն, դու պետք է փորձես կառուցես քո համակարգը հիմնելով ողջ ժողովրդի ներուժի վրա։ Բայց այստեղ իհարկե, եթե տենց ես մոտենում, կարող է վախ առաջանա, դու չես տանում միլիտարիզացված պետություն, միլիտարիզացված հասարակություն եւ համակարգեր։ Իմ կարծիքով չէ, եթե դու հասկանում ես, որ դու փոխում ես քո մտածումը
քո անվտանգության կառուցման եւ ամեն մարդ, ամեն մարմին, ամեն ինստիտուշն պիտի ունենա իր աշխատանքը, իր դերը ընդհանուր համապարփակ անվտանգության համակարգի մեջ, դու ստանում ես հնարավորություն դուրս գալ միլիտարիզացիայի ճանապարհից, որովհետեւ եթե դու հիմնվես միայն ռազմական ուժի, միայն պետական մարմինների վրա, դու ստիպված կլինես այդ մարմինների դառնես տոտալ, ստացես տոտալ։ Իսկ տոտալիզացիայից դու կգաս միլիտարիզեյշնի, բայց համապարփակ մոտեցումը տալիս է հնարավորություն պահպանելով հասարակության բազմությունը կառուցել եւ գտնել ամեն մեկի տեղը նոր համակարգի մեջ։ Եվ ստեղ ավելի շուտ դառնում է մտածելակերպի փոփոխություն, մշակույթի փոփոխություն, ոնց ես դու կառուցում անվտանգությունը եւ պաշտպանությունը։ Դու չես outsourcing չես անում ճակետներով այդ ֆունկցիաները միայն պետության, բայց վերցնում ես քեզ վրա քո մոտեցումը եւ դարձնում ես դրա համար հնարավորություններ, երբ կառուցում ես դեմոկրատիկ քաղաքացիական հասարակություն, որովհետեւ այն վիճակում, որ այսօր գտնվում է Հայաստանը, իմ խորն համոզմանք, միայն դեմոկրատիկ եւ քաղաքացիական հասարակությունը եւ պետությունը կարող է չզուգացնել տարածաշրջանային ուժային կենտրոնների միլիտարիզացիան ճանապարհը, գերմիլիտարիզացիան բոլորը հակնում են ռազմազգեստ ճակետներով, այդ ճանապարհի վրա մենք հաջողության չենք հասնում։ Մենք պիտի դնենք, լուծենք ավելի բարդ խնդիր։ Եվ լուծելով այդ խնդիրը փոխում ես եւ քո դոկտրինան, եւ քո մշակույթը ռազմական, եւ նաեւ սկսում ես փոխել քաղաքացիություն, բայց եթե հիշենք, որ հայ ժողովուրդը դա գլոբալ երևույթ է եւ քո ժողովրդի 80%-ը պետականությունից դուրս է, դա նշանակում է սկսում է փոխել եւ սփյուռքը։ Սփյուռքը պետք է ունենա իր ներմուծությունը եւ տեղը նման համակարգում եւ դու պիտի դուրս գաս միայն պետական քո սահմաններից եւ նայես խնդիրների ամբողջականության մեջ համապարփակ։ Եվ դա դժվար մոտեցում է, որովհետեւ նորից եմ կրկնում, դա նշանակում է լրիվ ուրիշ մոտեցում։ Այն հետ սովետական մոտեցումները ռազմական անվտանգության համակարգերի կառուցման պիտի հետ դնենք եւ սկսենք ուսումնասիրել ուրիշ պետությունների, որը եղել են հաջողական։ Հյուսիսային Եվրոպան, նորից կգնեմ Եվրոպայում, Ավստրիան, Իսրայելը, Ասիայում, Թայվանը, Սինգապուրը եւ այլ։ Մենք այդ հնարավորությունը ունենք եւ համոզված եմ այդ ճանապարհի վրա մենք կարող ենք ունենալ համակարգ, որը կչեզոքացնի Թուրքիայի եւ մնացածներին։ Բացի դրանից, որ չեզոքացումը չի աշխատում եւ քո ռազմավարությունը չի աշխատում, դու պատրաստ կլինես մտնես ռազմական գործողությունների։ То есть Հայաստանի վիճակը անվտանգության միջավայրն անով է տարբերվում դժվար, որ մենք իրավունք չունենք չտեսնել այն վիճակը եւ դու չես կարողանում չեզոքացնել։ Մենք համոզված ենք, որ Ադրբեջանը չեզոքացված է, բայց հետո ստացել է ուրիշ վիճակ։ Բացի չեզոքացման ռազմավարության, դու պետք է պատրաստվես ակտիվ ռազմական գործողությունների։ Իդ ավելի դժվար խնդիր է։ Դա նշանակում է այն մոտեցումները, որի մասին խոսել եմ մնացած միասնակցիները, պետք է ավելացրած լինի ավելի բարդ խնդիրներով։ Եվ այդ բարդ խնդիրները դու կարող ես լուծել միայն ու միայն ողջ ժողովրդով եւ համապարփակ մոտեցումների ներքո։ Շնորհակալություն։ Շատ մերսի պարոն Արզումանյան, պրոֆեսոր Կոպալյան, ինչ ունեք ավելացնելու այս հարցին, այս կայսերական պետության մասին։ Sure. Eric reminded me to introduce myself, and I'm reminding Nerses to introduce himself next time he speaks. My name is Anna Ohanian. I'm a professor of political science at Stonehill College. I'm Richard B. Finnegan, professor of political science at Stonehill College, and a non-resident senior scholar in the Russia and Eurasia program of the Carnegie Endowment for International Peace. Just to add up to Hracha's few comments, I wanted to sort of highlight I mentioned that Armenia needs to diversify, deepen, and divide. I did not talk about the divide, the third component in its foreign policy, and it kind of sounds insidious and kind of negative. But by divide, I mean that Armenia needs to recognize the wedges that exist within the region as well as globally. One wedge exists in Azerbaijan, that is Aliyev's sort of personalized power moving closer to Russia, which does create a wedge between Aliyev and its people, because for years Azerbaijan has been building kind of stumping up a relationship with Turkey. So that's a sort of a division that is developing there, just being aware of that. There is also a wedge, I fully agree, that Armenia needs to think of this that it is facing Turkey-Russia coordinated efforts. I fully agree with that. Simply to add that
Another wedge is that both Turkey and Russia are practicing neo-imperial policies, meaning that they will try to, in the case of Russia, which the Kremlin announced, actually explained the war in very imperial terms, which actually changed all of my analysis of Russia up to that point. But both Turkey and Russia are neo-imperial players, meaning that they will try to Turkey will try to stay under the radar of the international law, but will use sort of hybrid strategies that Nurse has mentioned, military operations, security zones, quote unquote, and Azerbaijan will be trying to copy and paste some of that strategy that Turkey is doing in the Middle East. The wedge that is developing is that neither the West nor even China are pursuing those kinds of policies. The West is very much a stakeholder and is working towards maintaining this rules-based world order within which norms against conquest are the most basic, border stability is most influential, and the West, if they are serious about supporting democracies, they seem to be galvanizing and coalescing, at least around protecting that norm. Even China, that still has its objective in connecting all the way to Europe. While Russia's decline is changing the whole logic of Eurasian connectivity, up until before the war in Ukraine, it's Russia-China relationship that was the defining engine of Eurasian connectivity. After the war in Ukraine, essentially Russia's leverage over that connectivity has declined, and now even China will continue to try to connect with Europe, largely to the south, but for China, again, border stability remains crucial. China is not looking for a corridor, ironically, to connect to Europe, even when we consider its issues with Taiwan and all the other issues in South China Sea. So I think that is also a wedge, that both Russia and Turkey are not playing by the same rules as China does, or even the US. So I'll just stop there. Շատ մերսի, պրոֆեսոր Օհանյան։ Մեր հարցս պրոֆեսոր Կուպալյանից է։ Աշխարհը շատ ձևով հայաստանյան աշխարհը փոխվավ այդ սեպտեմբերի պատերազմից հետո, շատ ձևերով, որ կարող է ասել շատ ավելի հստակ ձևերով, քան թե 2020-ի պատերազմից հետո, որտեղ երկու բան է լավ, հիմնական առաջինը այդ ռուսական գարանտի հարցը իմացանք, որ դրա այդ հարցի պատասխանը ինչ է, որ եթե այս երկրի վրա հարձակվում է լի Ռուսաստանը ինչ կանի, սովորանք, որ դրա պատասխանը ոչինչ, եւ երկրորդ բանը, որ է լավ, այդ ով որ խաղաղության հույս ուներ, հասկացավ, որ խաղաղությունը ռեալ մի բան չի, մինչև մենք իմանանք, մենք ինքներս մեզի պաշտպանենք։ Այս նոր աշխարհում պրոֆեսոր Կոպալյան ինչ առավելություններ կա եւ ինչ դժվարություններ կա, որ մենք պետք է ձև ճարենք, որ այս երկիրին պաշտպանենք եւ մեր այս security հարցերը լուծենք։ Շնորհակալ եմ հարցի համար։ Երկու անգամ նկատողություն արեցին, որ ինձ չեմ ներկայացրել։ Ներսես Կոպալյան, ես քաղաքագիտության պրոֆեսոր եմ Միացյալ Նահանգներից, նեղ մասնագիտությունս միջազգային անվտանգությունն է, դրա համար այսքան խոսում ենք զսպողության եւ անվտանգության խնդիրներով։ Ասեմ Էրիկյան, հարցը շատ կարեւորն է, որովհետեւ ըստ ունենք 3 բարդ խնդիր։ Կա երկրների հետ կապված, կա տարածաշրջանի հետ կապված եւ կա միջազգային համակարգի հետ կապված։ Անան շատ ճիշտ ներկայացրեց միջազգային եւ տարածքային խնդիրները։ Ես ուզում եմ ավելի ուշադրություն դարձնել մեր ոչ ճիշտ տրամաբանությունը, որը կապված է, երբ որ գալիս է մեր անվտանգության ոլորտի հետ կամ դոկտրինի հետ կապված, միշտ այն հարցն ենք տալի, որ ով է Հայաստանին երաշխավորելու։ Սա ստեղծում է կախվածության համակարգ։ Ու երբեք չես կարող ունենալ հզոր կամ ամուր անվտանգության ճարտարապետություն, երբեք չես կարող ունենալ առողջ հարաբերություն հարևան երկրների հետ, չես կարող ունենալ ազդեցություն տարածաշրջանում, եթե շարունակ քո երկրի անվտանգությունը ունի կախված եւ կախվածություն։ Սա համար առաջին խնդիրն է։
Անդեղ ուրիշ հարցեր առաջանում, Հայաստանը փոքր երկիր է, տարաշրջանը իր խնդիրներ ունի, Թուրքիան կա, Ռուսաստանի խնդիրներ կան, Պարսկաստանը կա հարավում, այսինքն ոնց է Հայաստանը հարցեր լուծելու։ Դաշինք կազմելը անվտանգության միջազգային մասշտաբով կամ տարաշրջանի հետ կապված կազմակերպություններում անդամ լինելը։ Այս բաները սա չի կոչվում, որ Հայաստանը չի կարող անկախ լինի, երբ որ գալիս է իր անվտանգության դոկտրինը, ռազմավարությունը կամ ճարտարապետությունը։ Այսինքն այս երկու բաները մենք պետք է անջատենք։ Մինչև Հայաստանը չկառուցի սահմանների մեջ, բայց մոտիկանա անկախ անվտանգության դոկտրին, այս խնդիրները շարունակելու են, որովհետև կախվածությունը էությամբ խնդիր է, այսինքն ոնց բացատրեմ, այն համակարգը, որ հիմնված է կախվածության վրա, ստեղծելու է անվտանգության խնդիրներ ապագայում, վստահության խնդիր է առաջանում ժամանակի մեջ։ Ուրեմն համար առաջին խնդիրը կլինի տարաշրջանի հետ կապված, կլինի գլոբալ միջազգային համակարգի հետ կապված, Հայաստանը պետք է ամրացնի իր հարաբերությունները, կլինի դաշինքները կառուցում, կամ ասենք ռազմավարական հարաբերություններ ստեղծում տարբեր երկրների հետ, բայց մինչև անգլերենով ասում են dependency structure, մինչև այս կախվածության տրամաբանությունը չփոխվի, այս խնդիրները չի լուծվելու։ Շատ արագ ձև մի հատ անգլերենով բացատրեմ այս պահը։ Անայդ համաձայն է, I agree with Anna on this point. When we look at the international system and we look at the consistent variables that shape the domestic, regional aspects in relation to the international system, the fundamental issue is that Armenia's dependency structure contributes to its insecurity as opposed to its security. So when we try to find solutions, we have to change our modality of thinking. The overarching and continuous logic that we need a security guarantor is in essence a trap, takarte. It's a continuous trap. And so you escape that trap by denying dependency. And as Eric mentioned, after September 13th, there's an opportunity. We came to a realization, the security architecture that we had was actually void, it was non-existent. And so we have learned our lesson that dependency doesn't work. And this is why, whether we're talking about at the international systemic level, the regional level, the domestic level, we need to escape this trap of dependency. Շատ մերսի պրոֆեսոր Կուպայան, պարոն Արզումյան, մեկ համի բար ուզում եմ ասեմ։ Համաձայն եմ ասացի հետ, ուղղակի ավելացնեմ, то есть Հայաստանը, հայ ժողովուրդը connectivity եւ global պրոբլեմների հետ չունենք, մենք աշխարհում գլոբալ ներկայացություն ունենք եւ connectivity-ն ապահովելու պրոբլեմ չունենք։ Իհարկե համաձայն եմ լրիվ, որ մենք պետք է հիմնենք մեր ինքնաիշխանության վրա, sovereignty վրա, պետական եւ ազգային sovereignty վրա կառուցենք համակարգ, որը հետո դուրս կգա կապեր հաստատի աշխարհի հետ։ Եվ ինձ համար հիմնական խնդիրը, որ մենք այսօր ունենք, ոչ թե հետագայում տարածաշրջանային եւ գլոբալ անվտանգության համակարգերի մեջ մտնելն է, բայց ինքնը մեր մեջ հասկանանք ոնց է կառուցվում նման համակարգը։ То есть իմ խորին համոզմանքն է, որ մենք ունենք ներքուն խնդիրներ։ Մենք ներքում տարանջատված ենք, պարակտված ենք։ Այսօր 30 տարվա ընթացքում մենք կառուցել ենք պետականություն, պետական համակարգ, որի մեջ ժողովրդի 80%-ը սփյուռքը տարանջատված էր։ Սփյուռքը եղել է ուղղակի Եվրոպայից ֆոնդ եւ այլ։ Պետակաշինության մեծ աշխատանքների մեջ այդ խնդիրները դրված չէին լուծված։ Եվ եթե մենք ուզում ենք լուծել այդ խնդիրները եւ կառուցենք նոր համակարգ, այդ համակարգում մենք պետք է հաղթահարենք այդ պարակտությունները։ Արցախ, Սփյուռք, Հայաստան, անվտանգության համակարգների մեջ, համապարփակ անվտանգության համակարգի մեջ դա
այդ տարամջությունները պետք է հաղթահարենք եւ այդտեղ ունենք մեծ իներցիա արդեն ձևավորված իներցիա 30 տարվա իներցիա 100 տարվա իներցիա դարերի իներցիա եւ այստեղից մեկ մշակույթում то есть կառուցելով նոր պետակ անվտանգության համակարգ կառուցելով մենք կաղնելու ենք նաեւ մշակութային խնդիրների առաջև հայկական մշակույթի մեջ ասենք դրա համար Իմ կարծիքով մենք պիտի մտածենք եւ վերջո լուծենք այդ խնդրումը, հասնենք այդ միասնականության, միասնական կամքի եւ մոտեցումների վիժնի խնդրումը։ Եվ հետո այդ միասնական ուժի եւ բազիսի վրա ես անշուշտ համոզված եմ մենք կարողանանք բավականին շուրջ կառուցենք համապարփակ անվտանգության համակարգը հայ ժողովրդի եւ հայկական պետականության համար։ Հիմնական խնդրումը նորից ասեմ, մի պարակտումն է։ Միջև այս պարակտված վիճակում Հայաստանը չի կարողանալ լուծել իր անվտանգության խնդիրները։ Շնորհակալություն։ Շատ մերսի պարոն Արզամանյան։ Ինձ խնդրեմ որ հայտնեմ որ հարցերը ուզում ուղարկեք, խնդրում եմ Slido-ով ուղարկեք QR-ի կոդը օգտվելով որ այս սկրինի վրա կա։ Հիմա մատ հարց ունեմ, ով որ մեր երեք մասնակիցներից ուզում պատասխան տա։ Հայաստանում ամենից գիտենք, որ շատ լուրջ կոմպետենսի հարցեր ունենք, ամեն պետական ոլորտներում, ամեն տարբեր դեպարտմենտներում, բայց նույն ժամանակ մեր տնտեսական ոլորտում, private sector-ում շատ բարձր level-ի կոմպետենս ունենք, շատ տարբեր ձևի IT-ի տարբեր ոլորտներում, ինչպես ենք կարող այս մեր private sector-ի կոմպետենսը բերենք, որ մեր պետական կոմպետենսի level-ը բարձրացնի, մանավանդ անվտանգության հարցերի վրա, կարող ենք մտածենք այդ իմանամ ենք մոդել կասրա համար Իսրայելում շատ IT սեկտորի ընկերությունները military sector-ից սկսում են հետևում են տնտեսական նորմալ ոլորտի մեջ, մենք կարող է պետք է ճիշտ դրա հակառակն անենք, ուզում ով է ուզում սրա մասին խոսալ։ Այստեղ իհարկե մեծ խնդրեմ է, որովհետև եթե փորձում ես կառուցել նոր անվտանգության ճարտարապետություն, իրոք այդ խնդրի առջև ես կանգնած, դու կանգնում ես երկու խնդիրների առջև։ Առաջինը, մինչև հիմա մենք գնացել ենք սովետական դոկտրինայի, սովետական ռազմական մտածելակերպի ընթացքում, եւ այսօրվա Հայաստանի անվտանգության եւ պաշտպանության համակարգը ունի սովետական ժառանգություն եւ մտածելակերպ։ Եթե փորձում ես փոխել եւ ստիպված ես փոխել turning point-ը պիտի փոխես որակավորապես կոմոտեցումները, դու պիտի լուծես արևմուտքում գտնվող մասնագետների կոմպետենցների ներբերումը Հայաստան եւ դա մեծ խնդիր է, որովհետեւ եթե սկսում ես կառուցել նման համակարգ, այստեղ խնդրումը այնքան գումարների խնդրումը չէ, ինչքան այդ կոմպետենցների ներգրավումը եւ այդ կոմպետենցների եւ սովետականի մտածելակերպ ունեցող համակարգերի հետ կոմպլեքս կառուցելը, դաշնակցություն կառուցելը, որ կարողանաս փոփոխություններ հանձնես։ То есть հայկական ոլորտում մենք կանգնած ենք մի քանի լուրջ խնդիրների եւ այստեղ այն փորձը, որ կա արևմուտքում երկրներում, որտեղ նման համակարգեր կառուցվել են, խիստ կարեւոր է։ Եվ մենք ինչքան ես գիտեմ եւ պաշտպանության նախարարությունում եւ անվտանգության խորհրդում այդ խնդրումը հասկանվում է, որ այն փոփոխությունները, որը պիտի անվեն Հայաստանում, բերում են անհրաժեշտության ներգրավել մասնագետներին, անվտանգության մասնագետների, պաշտպանության ոլորտի մասնագետներին, որը կօգնեն Հայաստանին այդ տրանսֆորմեյշնը կառուցենք։ Առանց նման ներգրավման մեր հայկական ներուժի ինտելեկտուալ փորձական ներուժ մասնագետության մենք այդ խնդիրը լուծել չենք կարողանալու իմ կարծիքով։ Հայաստանի ներքո նման մասնագետները շատ ու շատ քիչ են եւ իրանք չեն կարողանալ ունենալ այն քանակը, որ կարողանան նման խնդիրներ լուծեն։ Շատ մերսի պարոն Արզումանյան։ Հիմա պարոն պրոֆեսոր Օհանյան եւ Անայից հետո խնդրում եմ պրոֆեսոր Կոպարյան դուք պատասխան տվեք։ I'm hoping Narcissus will take up the military component of this question because he knows a lot about it. But I would like to, I really like the question, Eric, because it allows us to talk about statehood in general. And I agree with Racha's comments. I think public-private partnerships as a method of governance in general is something that we have to learn to do. It's a key component of modernizing our administrative state. Assuming that the government will be able to do everything is unrealistic. And public-private partnership
could mean the working of the government with the civil society, working of the government with the private sector. Of course, there are risks in building these types of partnerships as well, but I think learning to do it right in all issue areas is really essential. I mean, the previous panel is a really wonderful example of the role of civil society in the sphere of education, for example. My children went through co-op as an intern, and they just emerged completely transformed. So in that respect, understanding how to bolster the state through critical, meaningful engagement with sectors outside of the governance is essential, and this applies to the security sector. I will stop here and let Nerses take up the security component. Thank you, Anna John. Այստեղ երկու խնդիր կա, որ շատ կարևոր է քննարկենք։ Առաջինը, ինչ որ պատկանում այս խնդրի հետ կապված, դա ինստիտուցիաների բարի փոխումների խնդիրն է։ Նայեք, երբ որ խոսում ենք competence, կարողություն, capacity building, մինչև չունենանք առողջ եւ զարգացած ինստիտուցիաներ, այս ծրագիրների իրականացումը շատ դժվար է լինելու իրականացնում ենք, որովհետեւ բոլորս գործեկցելու ենք անի private եւ public, բոլորս գործեկցելու ենք կառավարման ինստիտուցիաների միջոցով։ Դրա համար բարի փոխումներ եւ ինստիտուցիաների որակը շատ կարեւոր է։ Երկար ժամանակ անվտանգության ոլորտում բարի փոխումներ կամ առաջադիմում շատ դժվար է եղել ունենանք կամ կարողանանք հարաբերություն ստեղծենք private public sector-ի հետ կապված, որովհետեւ նա եղել է փակ համակարգ։ Դա ինստիտուցիայի կառուցից է գալի, դա գալիս է սովետական ժառանգություն է, դա մի խնդիրն է։ Երկրորդը, մենք ունենք մշակույթի խնդիր։ Այսինքն մեր քաղաքական մշակույթը մի քիչ անսովոր է կապել հանրային պետականը եւ private անձնականը այս անջատումը մշակույթի մեջ խնդիրներ է ստեղծում, երբ որ փորձում են գործակցել երկուսի իրար հետ կապել մինչև ինստիտուցիաների բարի փոխումները զարգացումը չհասնի այն մակարդակի, որ թույլ է տալու գործակցենք այն որակի մասնագետների հետ, էքսպերտների հետ, որ դրսից բերենք, process-ը շատ դանդաղ է լինելու, բայց ոնց որ Հրաչյան ասեց, առաջադիմում կա, բարի փոխում կա ու գիտակցություն կա, նամանավանդ անվտանգության ոլորտում, պաշտպանության նախարարությունում օրինակ, որ ոնց վիճակը որ կա, դա այնպես չի կարող շարունակվի եւ կամաց բացվում է այդ փակ համակարգը, բայց մի ուրիշ բան է դա շատ կարևոր այստեղ նշել, մշակույթ փոխելը ժամանակ է տևում, դա ամենադժվար բաներից մեկն է եւ պետք է հասկանանք, որ այդ process-ները հեռանկար process-ներ են։ Յուրաքանչյուր երկրների օրինակ եթե նայենք, հագին այստեղ հետազոտական փաստեր կա, 10-ից 15 տարի է տևում մինիմալ ինստիտուցիաների մշակույթի փոփոխությունները։ Հայաստանը ահագին առաջադիմել է, բայց այս process շարունակվելու է եւ մինչեւ այս խնդիրները հստակ ձևի չլուծենք, չառաջադիմենք, մի քիչ դանդաղ է լինելու ամբողջական համակարգը փոխելը։ Շատ մերսի։ Հիմա անցնելու ենք ժողովրդի հարցերին, առաջի հարցը ձեզ համար պրոֆեսոր Անա Հոնյան։ Ասում խոսում ենք որպես խաղաղության աջենդա, խաղաղության ծրագիրը, բայց խաղաղության ծրագիրը ինչքան ռեալ է, երբ որ մեր հիմնական թշնամին էթնիկ զտումների մասին է խոսում, շատ պարզ, ցեղասպանության մասին է խոսում պարզ, ինչքան ռեալ բան է այդ խաղաղության աջենդան ծրագիրը, երբ որ այդտենց ռեժիմ ունենք Բաքուում, որ խաղաղության մեջ հետաքրքրություն չունի։ Շատ կարևոր հարց, an excellent question. I'm very sorry I'm speaking in English because my professional Armenian is clunky. I do understand that Azerbaijani society has been closed, has been feeding on a daily dose of Armenophobia. As a mother, it's just tough for me to see how children are being brainwashed in hatred. But I do still think that a peace agenda is crucial to move forward. I think the lack of separation, total separation between societies, it is this separation that allows that type of rhetoric to take hold inside that society.
it is, and that is exactly what Aliyev is working towards in preventing the regional unblocking that is on the agreement, even though, again, Azerbaijani people would benefit from a transparent, open, regional, stable regional order. Now, in terms of peace is a strategy, essentially. We tend to think of peace as something idealistic, something lofty. It's a very hardcore security strategy. And when thinking about Azerbaijani society, I would actually say that Armenia's diplomacy has to go on the defensive and start thinking about public diplomacy in reaching out the Azerbaijani society. Because that society has been feeding on Armenophobia, that is a necessary instrument for Azerbaijani state to maintain its personalized patrimonial authoritarianism, which essentially does not allow a big chunk of the society to benefit from the state. This is actually economic studies who demonstrate that societies that are not contract intensive, meaning that very small groups benefit from the society, tend to be more nationalistic in order to keep the rest of the society quiet. So in that context, figuring out a way to identifying stakeholders of engagement. They are beneficiaries from openness. The stakes of war should be expensive for that society. Right now, it's not, because the Azerbaijani society does not have much of the productive sector, right? But that will be changing. So simply to stop here to say that yes, precisely because it's an Armenophobic society, continuous engagement is necessary. And because it's an authoritarian society, we really don't know what segments are quieted, if this last attack was not popular in Azerbaijan. So I think thinking about engagement and thinking about how to build, how to unblock the region, what it means in real terms is really critical. Շատ մերսի պրոֆեսոր Հանյան։ Մեր եմ հաց Մոսկվայից ակալի, ասում է ռեսուրսների հարցը, ասում եք, եթե խոսում ենք, որ այդ ռազմական ռեֆորմները, պաշտպանության ռեֆորմները, մեր որտեղից ենք ռեսուրսները ճարելու, որ այդ փոփոխությունները, որ պետք է ռեֆորմները պետք է իմանանք անենք։ Ռեսուրսների խնդրումը դա երկրորդական է, ներեցեք։ Հիմնական խնդրեմն է, որ դու հասկանաս, որ դու պետք է փոփոխությունների հասնես, առաջինը։ Երկրորդը, ես ուրախ եմ, որ մնացած մասնակիցները խոսացել են, որ այստեղ կա եւ մշակութային խնդրեմ, եւ ինստիտուցիոնալ խնդիրներ, եւ քո ստաֆի խնդրեմ, որը այսօր ունես։ Այդ ֆոնի վրա ռեսուրսների խնդրեմը իմ կարծիքով 5-10%-ն են կազմում։ Մնացած 90%-ը մենք որպես ժողովուրդ դեռ չեք մշակել։ Դրա համար խոսել ռեսուրսների մասին մի քիչ շուտ է։ Մենք պետք է հասկանանք ոնց է փոխում մեր համակարգը, անվտանգության համակարգը, ինչ վիժնի ներքո, ինչ ստրատեգիա ներքո, եւ այդ ժամանակ մենք կլուծենք ռեսուրսների խնդրեմը։ Հայ ժողովուրդը լինելով գլոբալ ունի ունակություններ, ունի կոմպետենցիաներ նման համակարգ կառուցելու, իսկ նման բարդ համակարգներ կառուցելու մեջ իմ կարծիքով անձնական ներուժի խնդրեմը, ինտելեկտուալ ներուժի խնդրեմը խիստ կարևոր է։ Փառք Աստծո, արդեն 20 տարի չի, ինդաստրիալ տարի չի, 21 տարի իրոք ինտելեկտուալ եւ առաջատար տեխնոլոգիաների եւ մոտեցումների դար է, եւ ռեսուրսների խնդրեմը հին մոտեցման, հին հասկացողության մեջ ինքան մեծ գործեմ չի, այդ խնդրեմները կարելի է լուծել։ Ավելի դժվար է ունենալ եւ մշակել այդ գաղափարից հասնել դոկտրինայից հասկանալ ինչ փոփոխություններ, տրանսֆորմեյշններ պիտի տեղի ունենան քո ինստիտուտների մեջ, այդ տրանսֆորմեյշնի ստրատեգիան պիտի ունենաս, եւ այդ ամենին ճանապարհը անցնես, դու կհասկանաս ինչ ռեսուրսներ է քեզ պետք։ Այդ առաջի խնդրեմը։ Երկրորդը, դու իրավունք չունես սпасել երբև վերևից այդ ամենը ձևավորվելու եւ ստիպված ես ներքևից bottom up սկսել այդ աշխատանքները։ Եվ երկու process-ը իր հետ միջամտելով, իրար առաջ գնալով փորձենք հասնել հաջողության, որովհետև ցավոք սրտի մենք կորցրել ենք 30 տարի եւ հիմա ստիպված ենք շատ շուտ, շատ քիչ ժամանակներում լուծել այն խնդիրները, որը պետք է լուծեն generation-ի ընթացքում։ Համաձայն եմ պարոն Ահոնյանի հետ, որտեղ generation-ը խնդիրներ է, բայց այդ generation-ները մենք կորցրել ենք։ Այդ 30 տարին կորցրել ենք եւ հիմա պետք է լուծենք ավելի դժվար խնդիրներ։
Եվ այդ խնդրի դժվարությունը, երբ մենք հասկանանք եւ կարողանանք սինխրոնիզեյշնի հասնենք հայ ժողովրդի ներքո, իմ կարծիքով մենք կկարողանանք գտնել բոլոր անհրաժեշտ ռեսուրսները։ Ցավոք սրտի Հայաստանը 21 դարում փոքր երկիր է, ընդամենը 3 միլիոն է, եւ նման համակարգը կառուցելու համար մենք ռեսուրսներ կգտնենք։ Վերջացնելով նորից ինձ համար խիստ կարևոր է որ մենք հասկանանք մշակութային փոփոխությունները, անվտանգության հարցերը, մշակույթի խնդիրները, քաղաքական մշակույթի փոփոխությունները, հասարակության եւ պետության հարաբերությունների փոփոխությունների անհրաժեշտությունը, որից գալիս է պետական ինստիտուշնների հարաբերությունները հասարակության ժողովրդի անգամ, եւ հետո այդ հասկացողությունների հիման վրա որպես բազիս սկսել ձևավորել նոր անվտանգության եւ պաշտպանության համակարգ։ Եվ ի սկզբանե հասկանալով, որ դա կլինի որակյալ փոփոխություններ, սկզբունքային փոփոխություններ, որտեղ դու իրավունք եւ հնարավորություն չունես հիմնվես այն ժառանգության վրա, որ ունեցել ես հետ սովետական Հայաստանի կառուցված ինստիտուշնների եւ մոտեցումների ներքո ցավոք սրտի։ 30 տարի կորցված է եւ հիմա 1-2 տարվա ընթացքում այդ turning point-ը փոփոխությունները մենք պետք է կարողանանք անենք։ Եվ կարողանանք փոխվել ներսում ինտելեկտում, ես համոզված եմ մենք կգանք համաձայնության եւ կգտնենք ռեսուրսներ։ Շատ մերսի պարոն Արզումանյան, պրոֆեսոր Կոպալյան ես հարցեցես համարը, ասում հիմա ապրում ենք global information-ի ժամանակներում աշխարհում, որ global media-ն շատ կարևոր է եւ այդ շատ բարձ կարող ենք ասենք, որ այդ դաշտում մենք չենք հաղթել վերջի 30 տարվա մեջ, ինչ պետք է անենք, որ իմանանք այդ global information-ի պատերազմը այդ պայքարի մեջ հաղթենք։ Շատ կարևոր հարց է, ես 3 հոդված էի գրել EVN report-ի մեջ, քննարկում ենք այս խնդիրը, այսինքն այս ինֆորմացիայի պատերազմը դա պատկանում է Ադրբեջանի լայնածավալ ու շատ լավ կառուցած հիբրիդային դոկտրինի մեջ, երբ որ իրանք այսինքն մի բան պետք է անեն կամ մի բան որ լինելու է, իրանք արդեն պատրաստված են, իրանք բոլոր դեսպանատուները տեղեկացված են, իրանք ծրագիր ունեն, իրանք մշակել են ծրագիրը եւ հարձակվում են։ Սա շատ բարձր մակարդակի կազմակերպչական կարողություն է իրանց տվել եւ իրանք կարողացել են այս միջազգային ինֆորմացիայի կոնֆլիկտը պատերազմը հաղթահարեն մինչև վերջերս։ Ոնց են կարող դրա դեմ պայքարել։ Դրա համար ես մի քիչ առաջ խոսում էի Հայաստանը պետք է կառուցի իր հիբրիդային ռազմավարությունը, որի մեջ մտնում է ինֆորմացիայի պատերազմը, information warfare։ Եվ սա շատ լայնածավալ process է ու ամենակարևոր խնդիրը գիտեք որն է, որ երբ որ Ադրբեջանը կառուցում էր իրենց հիբրիդային դոկտրինը եւ իրենք կառուցում են իրենց ինֆորմացիայի պատերազմային դոկտրինը, իրանք մեր սպյուրքին հաշվի առան։ Իրենք պատրաստ էին, որ գիտակցում էին իրենց ծրագրերի մեջ կա, որ ոնց պետք է պայքարեն սպյուրքի դեմ, ոնց պետք է պայքարեն սպյուրքի ռեսուրսների դեմ։ Եվ այսինքն իրանք ավելի առողջ հեռանկար ունեցել, քան թե մենք։ Ներկա պահին մենք պետք է ավելի խորը ձևի հասկանանք իրենց ինֆորմացիայի պատերազմային դոկտրինը ոնց է կառուցված, որ ճիշտ քայլերի դիմենք եւ կարողանանք մենք կառուցենք հակա քայլեր, որ կարողանանք մրցել։ Դա առաջինն է։ Երկրորդը ունենք մենք ներկա պահին մի առավելություն, որը կապված է Հայաստանի ժողովրդավարության հետ կապված, որպեսզի ժողովրդավարական երկիր, եւ ունենք մի իրավիճակ, որ 2020 թվականի պատերազմից հետո միջազգային համայնքը գիտակցում է, որ Հայաստանը ինչ տեսակի երկիր է եւ Ադրբեջանը ինչ տեսակի երկիր է։ Այսինքն մինչեւ 2020 թիվը տրամաբանություն քիչ տարբեր էր ու Ադրբեջանը կարում էր այն մտքերը, բովանդական հասկացությունները, անգլերեն ասում են narrative, այո, narrative-ը մշակելը կարող էր դա անել։ Կամաց դա փոխվում է, բայց հարց հետեւյալն է. Հայաստանը ինչ քայլերի է դիմում,
որ կարողանանք առողջ ձևի պայքարենք Ադրբեջանի դեմ եւ այն շատ հզոր հիբրիդային կառույցը, որ իրենք ունեն։ Այս երկուսը իրար հետ կարողանանք կապենք ու սկսենք ճիշտ ձևի մոտիկանալ, պատասխաններ կգտնենք այդ հարցին։ Ներկա պահին սա աշխատանք գնում է, բայց մենք չունենք լայն ռազմավարություն, չունենք դոկտրին, որ մեզի կարողանալի է ուղեկցի ոնց պայքարենք այս միջազգային ինֆորմացիայի պատերազմը, որ Ադրբեջանը հայտարարել է բոլոր, միայն Հայաստանի Հանրապետության չէ, բայց բոլոր հայության դեմ։ Շատ մերսի, պրոֆեսոր Կոպարյան։ Պրոֆեսոր Օհանյան, այս հարցը ձեզ համար է։ Հարցը ասում է, որ պարզա սեպտեմբեր 13-ից հետո, որ Ռուսաստանը որոշ չափով, որ լրիվ իր դիրքը կորցնում է այս Կովկասյան ցաղամասում, հարցն այն է, որ ով է այդ տեղը վերցնելու եւ արևմուտքը ինչ է կարող տա Հայաստանին տրափոխարինելու, եթե դեպի Western կողմն ենք եթում քաղաքական մեր սիստեմների մեջ։ I'm going to pretend I know the answer to this question. The question was, Russia is losing power and influence in the South Caucasus and whether that vacuum will be filled by the West. I think on the one hand, I do agree that Russia is losing influence over South Caucasus. And I already mentioned that it lost its leverage over Eurasian connectivity, is much, much weaker relative to China. But I also would like to add that what we're witnessing right now, we're at a very specific moment, and not just Armenia, but the post-Soviet states, if that concept even applies now, there is an imperial decline that is happening between Russia and its neighboring statehoods. And I don't mean here this like a derogatory term, simply that method, that form of engagement with the post-Soviet states is shifting, meaning that the post-Soviet states have an opportunity to renegotiate their terms of engagement with Russia. These processes are somewhat expected. Imperial collapse and the disintegration, for example, between European powers and the overseas former colonies, obviously was much easier to do because they were not contiguous, they're far. But here in the context of Russia, all the states are very clear. That does not mean that Armenia needs to cut its ties from Russia. You can't cheat geography, and we don't know yet what will be happening with Russia, and Russia remains still an important country. But as to and by the way, we should also start thinking about Russia and its relationship in Eurasia from the perspective of the climate change. This is a new area that I'm starting to learn about, but the impact of the climate change on Russia's permafrost melting, agricultural capacity, oil revenues are all headed in the negative trends, and this was before the war in Ukraine, which only accelerated these processes. One clear advantage that Russia will get would be the melting of the Arctic, which is melting at much faster rates than the rest of the world, which opens navigation for China to connect to Europe. Obviously, China does have issues of connectivity. What does this mean for South Caucasus? On the one hand, yes, Russia is declining, but at the same time, I'm not sure that the West will be filling the gap. I think the West, United States in particular, seems to be intent on protecting the norms against conquest, border stability, and that's very important for small states, including particularly Armenia. Because the West or China right now, no one is at this point, fortunately or not, is not engaged in doing the type of big order building that took place after World War II. Where we seem to be headed is sort of transactional, ad hoc, crisis management mode. Whether Russia's decline, I'm not sure, again, that Russia's decline will be filled by US presence, or the US or the West is eager to come in. US has been preoccupied with its pivot to Asia.
So it's US-China competition that will be shaping the competition over Eurasia. And I don't think if the United States has been even trying to come out of the Middle East, leaving its allies to try to figure out essentially the Abraham Accord with Israel forming relationship with some of its former foes. So I guess what I'm saying is that yes, South Caucasus is in a period of flux. It's weakening Russia, interested West, curious and interested Iran. India is an important player, and it doesn't even look like India is pushed to pick a side. Every country right now is pushed to pick a side. And very few countries are willing to do that. Much of the developing world does not want to be dragged into a new Cold War. So India is emerging an important power. I think where we're headed is into this period of multipolarity. You have India, China, Russia, the West, much weaker West, and of course Europe is emerging as political Europe, sending signals that will be much more vocal, much more active, perhaps much more militarized, which again takes me to my earlier point. This is an opportunity for small states to take ownership over their region. I understand Azerbaijan right now is the sick man of the region, I would argue. Azerbaijani deep authoritarianism, declining oil revenues, is the biggest roadblock against regional resilience in the South Caucasus. And I just published a book on this that came out with Stanford University Press titled The Neighborhood Effect, The Imperial Roots of Regional Fracture in Eurasia. Looking at this question historically, I do think this is an opportunity for South Caucasus to cohere, to come out of its fractured state, and Armenia stands to benefit from it. Losing this opportunity will be risky, I'm afraid. Շատ մերսի պրոֆեսոր Օհանյան, պարոն Արզումանյան, ես խոցեցես համարը եւ Պասկաստան ենք ապնի։ Ասում եմ Պասկաստանը այս պահին ինչքան ռեալ պարտներ է Հայաստանին security հարցերի վրա։ Հիմա մենք որ այդ երկրի հիմա շատ դժվար օրեր անցկացնում են իրանց այդ քաղաքական հարցերով, internal հարցերով։ So այդ Իրանի հարցը շատ դժվար է։ Իրանը որպես իրականությունը, բարդ իրականությունը եւ մեր հարաբերությունները կառուցելով Իրանի հետ երևի մի քանի շերտերի վրա պետք է աշխատենք։ Անվտանգության շերտում երևի կարող եք ինչ-որ համագործակցություն ունենալ ընդհանուր սպառնալիքների առջև կանգնած եւ սպառնալիքը նայել ոչ թե արևմուտքը մնացած երկրները, բայց Թուրքիայի որպես նոր կայսրություն ցանկությունները գործել ներխուժում մինչև կենտրոնական Ասիա եւ այլ, այդ ճանապարհների կարող եք օգտագործել։ Բայց իմ կարծիքով մենք պետք չէ մեծ հույսեր կառուցենք կապել Իրանի հետ անվտանգության ցետքի հարցերի շուրջ։ Մենք ունենք աշխարհակահաղական ոլորտում հնարավորություն կառուցել լավ կապեր, կոմունիկացիոն կապեր, բայց այս պարագայում, երբ մենք ունենք մի դինամիկայի, որի մասին խոսել է Տիկին Պահանյանը, մեր environment-ում եւ տարածաշրջանում եւ աշխարհում, ես մտածում եմ, որ մենք պետք է ավելի շատ աշխատենք Հնդկաստանի հետ եւ Արևմուտքի հետ անվտանգության հարցերով, որովհետեւ ի վերջո մենք գալու ենք նաեւ գաղափարական տարանջատումների մեջ եւ պիտի ընտրես ավտորիտար մոտեցման եւ դեմոկրատիկ, ասենք, տենց բևեռների մասին, որը ձևավորվում են աշխարհում։ Եվ իմ կարծիքով Հայաստանի համար ավելի ճիշտ ճանապարհ է աշխատել ուժային եւ աշխարհակահաղական կենտրոնների հետ, որոնք նմանատիպ են նայում աշխարհին։ Իրանը մնալու է ավտորիտար երկիր, Իրանը մնում է թեոկրատիա, եւ լինելով թեոկրատիա, այնտեղ միշտ խնդիրներ առաջանալու անվտանգության եւ աշխարհակահաղական շահերից, որը ելնում են կրոնական եւ ուրիշ մոտեցումներից։ Երկու նարատիվներ են, երկու մոտեցումներ են։ Եվ պարտադիր չէ, որ աշխարհակահաղական եւ անվտանգության արգումենտները հաղթեն Իրանում։ Իրանում կարող է հաղթել թեոկրատիկ իսլամական մոտեցումները։ Եվ այդ ժամանակ Իրանը կմնա չեզոք, ոնց Իրանը մնացել է 2020 թվականին չեզոք։ Եթե ելնես տարածաշրջանային աշխարհակահաղական շահերից, Իրանը չպիտի թողածնի, որ հարավային սահմանները դառնան վտանգավոր, որի մասին այսօր իրանք բարձրագույն խոսում են, բայց իրանք չմիջամտածին process-ների մեջ, որովհետև այդ երկու օրություն իրանց մետք է եւ կմնա։
Դրա համար Իրանը այդ հարցերում այնքան է կայուն չի։ Ես գտնում եմ ավելի նպատակահարմար հիմնել ավելի կայուն արդեն ձևավորված մոտեցումներով երկրների եւ մոտեցումների վրա։ Իրանը մեր սահմանակիցն է, Իրանը մեր դարավոր հազարամյակների ընթացքում երկիրը ժողովուրդը, որ այդ պիտի մնանք լավ կապեր մշակութային, տնտեսական եւ այլ, բայց անվտանգության հարցերում ես մի քիչ չեզոք կմնայի, որովհետեւ նորից եմ կրկնում, դա ոչ թե Հայաստանի մոտեցումներն է, բայց ավելի շուտ Իրանի ոչ կայուն ճակետներում երկորյակակ մոտեցումն է։ Ես չգիտեմ շիայի, շիիզմի մոտեցումները կհաղթեն, թե աշխարհաքաղաքական եւ անվտանգության խնդիրները Իրանում կան բևեռներ իշխանության մեջ 2020 թվականին հաղթել է այն բևեռը, որը բերեց նրան, որ մենքաժանդակություն չենք ունեցել։ Դրա համար Իրանի հետ պիտի բարենպաստ լավ պայմաններ ունենաս, բայց ճակետներում հույսերը կապես եւ փորձես կառուցել ուրիշ երկրների, մանավանդ որ հայկական դիվանագիտական քաղաքական ներուժը այքան մեծ չէ եւ ավելի ճիշտ կլինի կենտրոնանալ այն ուղղությունների վրա, որտեղ մենք կարող ենք ունենալ ավելի հստակ նվաճումներ արևմուտքում, մերձավոր արևելքում կան երկրներ, որը հետ պետք է կառուցել հարաբերություններ եւ Հնդկաստանի հետ։ Շատ մերսի, պարոն Ռոզմանյան։ Պրոֆեսոր Կոպարյան, ես հարցս ես համար ուզում եմ իմանալ, որ աշխարհի ռեակցիան ինչպես տարբեր էր 20-ի պատերազմի ագրեսիան Արցախի դեմ եւ 22-ի ագրեսիան Հայաստանի դեմ եւ ինչ նշանակություն ունի այդ տարբերությունները աշխարհի ռեակցիային։ Շնորհակալ եմ հարցերն, այո, շատ մեծ տարբերություն կար։ Միջազգային համայնքի դիրքավորոշումը մինչև 2020 թիվը, ինչ որ կախված էր Արցախի հետ կապված, միջազգային համայնքի դիրքը հետևյալն էր. դա պատկանում Ադրբեջանին կամ Ադրբեջանի տարածքի մեջ է մտնում եւ Ադրբեջանը ունի այն իրավունքը, որը նա օգտագործեց, որ հետ գրավի իր տարածքները։ Դա էր միջազգային համայնքի շատ հասարակ ձևով եմ ներկայացնում բնականաբար, բայց դա էր միջազգային համայնքի դիրքավորոշումը։ Այսինքն, երբ որ դրա համար 20 թվականի պատերազմը 44 օրվա պատերազմը սկսավ, բոլորիս համար պարզ էր, որ մենք մենակ ենք։ Այսինքն միջազգային համայնքը չի կարող մեզ օգնի, որովհետև որոշումը կայացվել էր, ոնց որ կայացվել էր։ Սեպտեմբերի 13-ի դեպքերը լրիվ տարբերվեցին։ Այսինքն Ադրբեջանը հարձակվեց ինքնիշխան Հայաստանի վրա։ Երբ որ մի սուվերեն երկրի վրա հարձակում կա, դա խնդիրներ առաջանում միջազգային համայնքի համար։ Եվ այդ դինամիկան բոլորովին տարբեր էր։ Եվ դա շատ մեծ դեր տարավ, որ համոզի միջազգային համայնքին, որ Ադրբեջանը ոչ թե մտահոգված է իր տարածքները ապահովելու, Արցախի հարցը ապահովելու, բայց նա ագրեսիվ ռեժիմ է, ունի տարբեր նպատակներ։ Եվ դա շատ բաներ փոխվեց, երբ որ խոսում ենք տարբեր դեսպանների հետ, միջազգային մասնագետների հետ, այսինքն մտածելակերպը փոխվել է։ Այստեղ ուրիշ խնդիր կա։ Միջազգային համայնքը համոզված էր, որ մինչև 2020 թվականի պատերազմը, որ Հայաստանը ազնիվ ձևի չէր մասնակցում բանակցություններին։ Դա իրենց կարծիքներ որոշումներ։ Որովհետև ասում էին, որ ցկցկում եք, ստատուս քվոն եք ուզում պահպանեք եւ այլն, դուք լուծում չեք ուզում գտնեք, ազնիվ ձևի չեք մասնակցում եւ այլն։ Դա խնդիրներ ստեղծեց մեր համար, դրա համար 20 թվականի պատերազմը իրենց մոտեցումը տարբեր էր։ Հիմա իրավիճակը փոխված է։ Միջազգային համայնքը հիմա համոզված է, որ Ադրբեջանը անազնիվ ձևի է մասնակցում բանակցություններին։ Ու սկսում է խոչընդոտել process-ը, խնդիրներ է ստեղծում եւ իրենց այս բաներ, այս ագրեսիան Հայաստանի դեմ կապած, դիրքեր գրավել, հարձակումներ եւ այլն, այսինքն պարագան բոլորովին փոխված է։ Արցախի խնդիրը եւ ինքնիշխան Հայաստանի խնդիրը սա երկու տարբեր միջազգային համայնքի համար, հզոր երկրների համար երկու տարբեր խնդիրներ են։ Եվ 20 թվականից հետո փոփոխությունները տեսնում ենք։ Սեպտեմբերի 13-ը շատ բան փոխեց։ Միջազգային համայնքը ավելի առողջ ձևի հասկացավ Ադրբեջանը ինչ է ուզում անի եւ նույն ժամանակ գիտակցության եկան, որ Հայաստանը ոչ թե միայն մենակ է, այլ բայց ոնց որ հզոր երկիրները տարաշրջանում գործեկցում են Հայաստանի դեմ։
Եվ դա իրավիճակը փոխվեց եւ տեսանք ավելի ակտիվ ձևի արևմտյան աշխարհի դերը տարաշրջանում եւ Հայաստանի անվտանգության հետ կապված։ Շատ մերսի, ես կարծեմ մեր վերջի հարցը կելի, ասում է, որ ամեն մեր մասնակիցները, պանելիստները խոսում են, որ մենք նոր մոտեցում պետք ունենք security պաշտպանության հարցերի եւ պետք է մեր դոկտրինները, մոտեցումները փոխեմ եւ դրա փոփոխությունների մեջ սպյուրքի դերը ինչա կարող է լինել։ Ձեզանոց սկսենք։ Փոփոխություններ, հա, ես comprehensive defense and security համակարգի եւ comprehensive security approach իրականացնելու աշխատանքներում սփյուռքի ներդրումը ներուժը պիտի օգտագործած լինի, որովհետեւ ես խոսել եմ միջև այդ Հայաստանը, հետսովետական Հայաստանը կառուցված է սովետական ռազմական մշակույթի վրա։ Մեր սպայերը, մեր համակարգերը, անվտանգության համակարգերը բոլորը սովետական են։ Դա բնական է, մենք սովետական միությունից դուրս եք եկել, այդ transition period-ը սովետական է կառուցում։ Բայց այն մոտեցումները, որը պետք է իրականացնենք, նրանք ավելի շատ զարգացել են եւ հիմնվում են արևմուտքի մոտեցման վրա, մշակույթի վրա։ Եվ անշուշտ մենք ունենք փորձագետներ, գիտնականներ, սպայեր, որը այդ մշակույթի կրողներն են, եւ իրանց փորձը, իրանց գիտելիքները, ներուժը իմ կարծիքով պիտի սինխրոնիզացվի եւ ներբերվի Հայաստան, որ օգնե մեզ այդ ժամանակը, որ մենք ունենք շատ քիչ, արագացնենք, որովհետեւ ճիշտ եք ասել դրամատիկ որ institution transformation դա երկար ճանապարհ է, մենք պիտի փորձենք այդ ժամանակը ինչքան կարելի է շուտ սեղմել եւ այստեղ ոչ թե սփյուռքի ֆինանսական եւ մնացած նյութական ռեսուրսների կարիքն ալինելով, բայց ավելի շուտ ինտելեկտուալ եւ կոմպետենցների ներուժը Այսօր ես կարող եմ ասեմ, որ Հայաստանում խիստ կարևոր անհրաժեշտություն կա հրահանգիչների ներուժը, որովհետև եթե սկսում ես կառուցել նոր անվտանգության եւ պաշտպանության համակարգ, որը հիմնում է ավելի շուտ արևմտյան վիժնի եւ դոկտրինայի վրա, դու պետք է կարողանաս ունենաս հրահանգիչներ, որը կօգնեն քեզ այդ ճանապարհով անցնել։ Ուկրաինական պատերազմում տեսնում ենք տասնյակ հազար հրահանգիչներ մտել են Ուկրաինայի, փորձում են օգնել երկրին այդ տրանսֆորմացիան կատարել ռազմական գործողությունների լայնածավալ ռազմական գործողությունների ֆոնի վրա։ Մենք պետք է կարողանանք նման աշխատանք անենք առաջ լայնածավալ ռազմական գործողությունների։ Եվ նույն ձևի կանգնած եղնել նման հարցերի շուրջ, ոնց է բերում Հայաստան նման կոմպետենցիաներ, նման գիտելիքներ։ Այն, որ ինչ այսօր ունենք, բավական չի եւ ուրիշ պետք է փոխվի։ Եվ այստեղ սփյուռքի աշխատանքը, սփյուռքի մտնում այս աշխատանքների մեջ իմ կարծիքով խիստ կարևոր է եւ հույս ունեմ եք կարողանանք դրան հասնել։ Շատ մերսի պարոն Արզումանյան, պրոֆեսոր Հանյան։ Great question. The role of the diaspora, specifically on security. In general, I think the obvious one is public diplomacy. Obviously depends as to which country we're talking about, but wherever the opportunities are there, the diaspora needs to be very effective. It can be hugely important for Armenian state in framing, casting the interest of Armenian state within the framework of their home state, of the state of their residence. So that would be one, the public diplomacy at various levels. And United States, by the way, I just learned about this very recently, is moving towards subnational diplomacy, working, and this opens huge opportunities for diaspora engagement, especially in the United States. Working with the local levels of governments, whether it's, let's say, if you reside in Massachusetts, what can leadership there do in regards to connecting that state to Armenia? How can it champion Armenia's security needs at that level? But also, more importantly, diaspora models of engagement, there's a huge scholarship on this. Obviously, the experiences of India is being studied, the experience of Israel, obviously, Mexico to a certain extent, China, the biggest example where the development has been actually spearheaded by the Chinese diaspora. So I think the biggest role that the diaspora can play in helping Armenia to become a networked state,
to become a global nation. How does a state become a network state? By building also networks, connections, trans-governmental networks across different countries. And the diasporic communities are playing an intermediating role in it. And simply to conclude by saying that small states have to be open economically and politically. And diaspora is a huge instrument in helping and around in locking in Armenia as an economically and a politically open state. And lastly, and I promise lastly, diaspora does need to cohere around Armenia's democratic institutions. If Armenia loses its democracy, it probably will lose its state. So I will end on that note. Շատ ավելացնելու բան չունեմ, կարևոր կետերը Հրաչյանը բանան շեշտեցին, բայց երկու կարևոր հարցի շուրջ կուզեի խոսալ։ Առաջինը գիտության հետ կապված է, transfer knowledge, Հայաստանին պահանջ կա ռազմագիտության հետ կապված ահագին օգնություն եւ Սփյուռքում ունենք այդ մակարդակի գիտնականները, մասնագետները, որ կարող են շատ արագ ձևի օգտակար լինեն անվտանգության զարգացման հետ կապված, որտեղ ինչին են գալի։ Երկար ժամանակ է տևում կառուցել այն դպրոցները, ինստիտուտները, որ արտադրեն այն որակի մասնագետներ, որ ունենաս այդ բարձր մակարդակի անվտանգության կառույց։ Ժամանակը, որ մեր խնդիրը մեր համար Սփյուռքից օգտվելը այն ուղեղային ուժերի հետ, այն մարդկային կապիտալը, որ շատ զարգացած է ռազմագիտական ոլորտում, դա շատ մեծ դեր կտանի։ Դա առաջինն էր։ Երկրորդը մի քիչ ավելի controversial մոտեցում ես ունեմ, սա պատկանում է, որ Սփյուռքը սկսի ավելի շատ ակտիվ դեր տանել Հայաստանի հիբրիդային կարողությունների հետ կապված։ Մենք խոսացինք մի քիչ առաջ ինֆորմացիայի պատերազմի հետ խնդիրներ ունենք, մենք խոսացինք, որ ունենք ահագին հզոր ռեսուրսներ Սփյուռքում, ոնց կարող ենք այդ ռեսուրսները ճիշտ մոբիլայզ անենք, որ պայքարենք Ադրբեջանի հիբրիդային պատերազմի դեմ, որը միայն Հայաստանի դեմ չէ, բայց բոլոր հայ համայնքի դեմն է։ Այսինքն գիտություն եւ փորձենք կազմակերպված մասնակցենք երկրի հիբրիդային կարողությունները զարգացնելու։ Շատ մերսի պրոֆեսոր Կոպայան, ժամանակ ունենք դեր մահատ վերջի հարցի համար, ես կհարցնեմ, մերակարծեմ 5 րոպե ունենք, զի Վրաստանի մասին, որ ուզում կարող պատասխանի, Վրաստանի կարևորությունը Հայաստանի համար որպես գործնակից Եվ ինչ պետք է, որ այդ հարաբերությունը հզորացնենք եւ եթե հզորացնելու համար պետք է լրիվ շեղվենք դեպի արևմուտք, գտնենք ավելի western մոտեցում EU-ին, US-ին կապերին, Ռուսաստանից շեղվենք, ով է ուզում դրա մասին խոսա։ I do feel strongly about this question, and I have been frustrated about Georgia's position for a long, long time. Very briefly, I think both Armenia and Georgia, as small states on the democratic trajectory, are crucially important, do need each other. Georgia's trajectory of the European path, in a way, has created this mentality in Georgia, and I don't know how pervasive that is, that the hell with the neighborhood, we are going to join Europe. This was the same rhetoric that was used in the Balkans, right, where with that much money that was being poured into Balkans after the wars, my interviews in the Balkan countries were showing that countries did not want to engage with one another because they all were looking at Europe, and they thought that if they engage with one another, they're going to be stuck there. So I think Georgia's position, so far, I think it has improved over the past years. There's a lot more, and on Armenian side, Armenian government also seems to be a lot more active in engaging with Georgia. But still, I think Georgia has a strategic role to play. Number one, enormous entrepreneurship, leading the regional ownership of the South Caucasus. As a small state, consolidating, building coherence around the norm against conquest, against use of military in solving disputes. This norm has been foundational as to how regions pacified in other parts of the world. Whether you're looking at Latin America, obviously much different, or you're looking at Southeast Asia or East Asia. So that would be number one. And number two, and I think, I don't know whether there's any work being done here,
Transgovernmental networks are really critical. Engagement, for example, between parliaments to strengthen essentially those institutions, the parliamentary integrities. That is really critical. But I think the argument that, the Georgia's position, we're good with both Armenia and Azerbaijan, we have strategic relationship with Azerbaijan, it's just not sufficient. It actually does not serve Georgia's needs as well. The Russian invasion in Ukraine shows that West-US confrontation created a moral hazard, both for Ukraine and in Georgia. Highlighting, declaring, announcing a European path, geopoliticizing, most importantly, geopoliticizing your domestic democratic institutions has created a huge risk, both for Georgia and Ukraine. And I don't want to blame the war in Ukraine on Ukraine, obviously, but I think that dynamic needs to be considered. And for Armenia and Georgia to lock their democratic institutions in, which is necessary for them as small states, they do need each other to strengthen, to tie one another, and Georgia has a unique role to play in creating a regional fora of diplomacy to start bolstering this norm against territorial conquest. If that border, Armenia-Azerbaijani border, does not hold, that will signal the failure of the international rules-based world order. I'm not exaggerating, because that is, interstate wars have nearly disappeared. Norms against conquest have been the strongest. They have been cultivated since 1930s. So if that does not take hold, I don't think Russia will be spared. I don't think Georgia will be spared, and South Caucasus will increasingly start looking like the Middle East. So I don't think Georgia has a choice here. Շատ մերսի, մեր ժամկետը բրծերա, վերջնենք ասը, ուզում մեր ամեն մասնակիցներից շնորհակալություն հայտնեմ։ Գագաթնաժողովի հարգելի մասնակիցներ, շնորհակալ ենք այս քննարկմանը մասնակցելու համար։ Այժմ լանչի ճաշի ընդմիջումն է։ Հիշեցնենք, որ ճաշի ընդմիջումից հետո ունենք 3 համաժամանակյան նիստ։ Խնդրում ենք ըստ օրակարգի ընտրել ձեր նախընտրելի նիստը, այն թեման, որը ձեզ առավել է հետաքրքրում, եւ ընտրել համապատասխան սրահը։ Այս սրահում խնդրում ենք մնալ միայն այն մասնակիցներին, ովքեր ուզում են մասնակցել Սփյուռքի աջակցությունը Հայաստանի անվտանգության հզորացման գործում։ Մյուս 2 սրահներում քննարկվելու են հետևյալ հարցերը։ Առաջին սրահում քննարկվելու է Սփյուռքը եւ հայկական շահերի պաշտպանությունը, եւ երրորդ սրահում քննարկվելու է Սփյուռքը, փափուկ ուժը եւ մեր բրենդը։ Ուզում ենք նաև հիշեցնել, որ այսօր ժամը 18:00-ին մենք հյուրընկալելու ենք Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարին եւ քննարկվելու է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության հարցը։ Խնդրում ենք բոլորին մասնակցել այդ հանդիպմանը եւս։ Շնորհակալություն։ Ladies and gentlemen, we will now have a 1 hour and 30-minute break. Տիկնայք եւ պարոնայք, հայտարարվում է ընդմիջում 90 րոպե։
take your seats. Տիկնայք եւ պարոնայք, խնդրում ենք զբաղեցնել ձեր տեղերը։ Ladies and gentlemen, please take your seats. Տիկնայք եւ պարոնայք, խնդրում ենք զբաղեցնել ձեր տեղերը։
Գագաթնաժողովի հարգելի մասնակիցներ, սկսում ենք մեր պլենար քննարկման երկրորդ նիստը։ Հիշեցնենք, որ այս քննարկումը ունի 3 համաժամանակյա նիստեր, այսինքն 3 սրահներում միաժամանակ անցկացվում են 3 նիստեր։ Այժմ մենք գտնվում ենք երկրորդ սրահում եւ մեր քննարկման թեման է Սփյուռքի աջակցությունը Հայաստանի անվտանգության հզորացման գործում։ Եվս մեկ անգամ խնդրում ենք հստակեցնել, արդյոք դուք գտնվում եք ճիշտ սրահում եւ ճիշտ նիստին, եւ որպեսզի մենք կարողանանք շարունակել մեր պլենար քննարկման նիստը։ Այս պահին ես կխնդրեմ, որպեսզի քննարկման վարողը եւ խոսնակները մոտենան բեմին։ Ես այս պահին կներկայացնեմ, թե ովքեր են մասնակցելու, ովքեր են վարելու այս նիստը։ Նիստը վարելու է Ներսես Կոպալյանը։ Խնդրեմ, պարոն Կոպալյան։ Նիստին մասնակցում է Գառնիկ Քերքոնյանը։ Նաիրա Հովակիմյանը, Ստեփան Ազդուրյանը, եւ Թալին Փափազյանը։ Հարգելի ներկաներ, ուզում ենք հիշեցնել, որ ողջ նիստի ընթացքում կարող եք ձեզ թեմային առնչվող ձեզ հուզող հարցերը ուղարկել հատուկ հավելվածի միջոցով։ Էկրանին դուք տեսնում եք QR կոդը, որը սկանավորելով դուք կարող եք մեզ ուղղել, խոսնակներին ուղղել ձեզ հուզող հարցերը։ Հաճելի քննարկում եմ ցանկանում։ Շնորհակալ ենք, որ բոլորդ ներկա եք։ Լսվում է։ Շատ լավ։ Շնորհակալ ենք բոլորիդ ներկայությամբ։ Սկսելուց առաջ կուզեի մի հատ ներկայացնել մեր իմ կոլեգաներին այստեղ, քննարկելու ենք Սփյուռքի դերը եւ ոնց կարող է Սփյուռքը ամրացնի Հայաստանի անվտանգություն եւ անվտանգության կարողությունները։ Առաջին նստած է դոկտոր Նաիրա Հովակիմյանը, Chicago համալսարանի professor, կներեք հայերով չեմ անում, ոնց են ասում mechanical engineering։ Թալին Փափազյան, քաղաքագետ եւ ակադեմիկ Ֆրանսիայից, Ստեփան Աստուրյան, հայկական ծրագրի տնօրենն է Berkeley համալսարանում եւ նույնպես ակադեմիկ, եւ Գառնիկ Քերքորյան, ճանաչված միջազգային փաստաբան եւ զբաղվում է նույն ժամանակ միջազգային դիվանագիտական տարբեր կոնցեպտներով։ Արդեն միանգամից կսկսենք մեր հարցերով, տարբեր թեմաներ ենք այսօր քննարկելու։ Առաջին հարցը սկսում ենք դոկտոր Հովակիմյանի հետ։ Մի խնդիրը, որ դժվար է եղել լուծել Հայաստանի համար, նամանավանդ Սփյուռքի հետ կապված եւ անվտանգության ոլորտը, դա եղել է ոնց է կարող Հայաստանը եւ Սփյուռքը գործակցեն իրար հետ գիտության ոլորտում եւ բերեն այն գիտությունը Սփյուռքից, որ կարող է ամրացնի եւ ազդեցություն ունենա Հայաստանի անվտանգության վրա։ Հարցը պատկանում է տիկին դոկտոր Նաիրա Հովակիմյանին, եթե կարող եք քննարկեք այդ հարցը եւ ինչ որ պատկանում է մեր հասկացությունը, այսինքն անվտանգությանը, ազատ եղեք, որ ոնց ուզում եք վերալուծեք այդ խնդիրը։ Շնորհակալություն հարցի համար, շատ լավ, շատ հետաքրքիր կարևոր հարց է։ Նախ մի փոքր ճշտում մտցնեմ, ես Չիկագոյի համալսարանից չեմ, Իլինոյի համալսարանի Ուրբանա Շամպեին մասնաճյուղն է իմ համալսարանը։ Իսկ ինչ վերաբերում է դրսի գիտական նվաճումներից օգտվել Հայաստանին օգնելու հարցում, ես միշտ
ասել եմ եւ կշարունակեմ պնդել, որ գիտության զարգացման համար Հայաստանում պետք են ավելի մեծ ռիսկային ներդրումներ։ Ես 30 տարի շարունակ հետևել եմ Հայաստանի բոլոր զարգացումներին, թերևս այն զարգացումներին, որոնք վերաբերվել են գիտության եւ կրթության համակարգի մեջ տեղի ունեցող ներդրումների հետ կապված եւ կարող եմ ասել, որ այդ զարգացումները, որոնք ես կարողացել եմ նկատել, շփվել տարբեր կառույցների հետ, բոլորը միշտ կապված են եղել իմ կարծիքով փոքր ռիսկային ներդրումների հետ։ Գիտության զարգացման համար խիստ անհրաժեշտ են մեծ ռիսկային ներդրումներ, ինչպես անգլերեն են ասում, high risk, high reward investments։ Փոքր ռիսկային ներդրումներով դժվար է ակնկալել մեծ գիտական զարգացումներ։ Ինձ թվում է պատճառներից մեկը հենց դա է, որ Հայաստանում չենք տեսնում մեծ գիտական ձեռքբերումներ, ինչպես անգլերեն կասեն big scholarly output։ Նման նվաճումներ գրանցելու համար Հայաստանին պակասում են high risk, high reward ներդրումներ։ Լավ։ Հիմա բանա մյուս հարցը ուղեկցում ենք դոկտոր Ստեփան Աստուրյանին։ Ստեփան Աստուրյանը երկար ժամանակ ահագին հետազոտական աշխատանք է տարել պատերազմային իրավիճակների մասին, պատմական տարբեր կոնտեքստները, որ պատկասը ցեղասպանության, հայկական իրավիճակին եւ տարբեր հասկացությունները ձեռք բերել, որ կոնտեքստը կապի պատմական իրավիճակը եւ ներկան։ Ուզում եի մի հատ հարց տալ դոկտոր Աստուրյանին, ոնց կարող են կապենք այդ հասկացությունները, հետազոտությունները, scholarly research, որ դուք արել եք երկար ժամանակվա մեջ, ներկա Հայաստանի անվտանգության իրավիճակի հետ կապված։ Խնդրեմ։ Ալո, գլսեք։ Այո։ Դոկտոր Գոպալյան, ինչպես գիտեք, որոշ քրթյումը պատրաստած եմ ու կփորձեմ ամփոփել այդ դպավորությունները, որ կարելի է ստանալ դիտելով Հայաստանի ընթացքը վերջին տարիներուն, եթե թույլ տաք պիտի ներկայացնեի հագիր ծևով ասկրությունը, նախ շնորհակալություն կուզեի հայտնել Բարոն Սինանյանին եւ իր գրասենյակի ազնիվ եւ արհեստավարժ օգնականներուն իրենց հրավերին համար։ Ինչպես կգնաց սպյուրքը օգտակարը լալ Հայաստանի ասկային ապահովության ձիրեն ներս, բնականաբար բազմաթիվ ծևերով, գիտական, ջարդարակիդական եւ այլն, իմ բարակայիս տնտեսական, իմ բարակայիս բնականաբար հարցը դարբեր է, սպյուրքի անդամը կգնա նաև միտքեր փոխանակել, քննարկումներ ներկայացնել եւ ատկե հետո պետությունը ուզածը գնե նկատի գարնե կամ գանդեսե ադիգա պետության կորձնի։ Երկրորդ Հայաստանի անվտանգությունը հիմնականապես պետության կորձնի։ Ասիգա հիմնական գեդմն է, որտեղ կնկատեմ սփյուռքեն ներս մարդիկ, որ հերուները նստած պայլում միտքեր ունին եւ ադիգա ուղագի գտնեմ, որ ձիզաղելի է, եթե ադանգե իրենց զավակները թող հրգեն հոս։ Ասիգա ասել են հետո քիչ ավելի լուրջ լամ Հայաստանը փոքր պետություն է։ Փոքր պետությունները կկոյադևեն, կպարկավաջին, կամ կթիմանան, միանալով, գախյալ լալով մեծ պետությունները, կամ մեծ մի քանի պետությունները, միանալով տաշինքներու, կամ միություններու, ինչպես Եվրոմիությունը, օրինակ, երբեմն խառնուրդ մնաց դարբեր գարկատություններուն։ Առաջին գեդս հետևյալն է, որ Հայաստանի ապահովության ջարդարապետությունը, ինչպես արդեն նշվեցավ այս արդուկ, գադարյալ սնանկ է եւ սնանգացած, ադիգա երևույթ մներ, որ հստակ էր արդեն դարիներ առաջ, բացահայտվեցավ սեպտեմբերի պատերազմեն հետո։ Ձածգելու համար սնանգությունը զարգացավ ասանք բորոդախոս
քարոզչություն, որ ազերբայջանցիները գոյություն չունին, կոչվողներու խումբ մնե բادرազմը լա նվազագույնը մինչև քուրակեդը գահարաչանանք, եթե ոչ Բաքու, եւ ադորալ սնանգությունը մեջտեղ ելավ։ Հիմա հարցը ադե, որ այսօր Հայաստանը ուզե թե չուզե, պետք է հստակացնե, թե ինչ է իր ապահովության ջարդարաբերությունը աբակային համար, մոտ աբակայի կամ միջին ժամանակի ընթացքին։ Արևելյան ուղղությունը կամ արևմտյան ուղղությունը, աս ընդրությունը, որ մեր խուսափիլը անգարելի պիտի լա շատ վտանգավոր է եւ լուրջ հարց մնե, եւ որևէ մեկ գործողություն պետք է հիմնված լա փաստացի գարձր փաստերու վրա Հայաստանի ապահովության համար։ Այսինքն հայերը նաև 1918-20-ի տագարտի մեջ պետք չէին, այդ օրերու ղեկավարությունը գույրորեն վստահեցավ եվրոպացիներուն, Սևրի տաշնակրին եւ այլն եւ ադոր քինը վճարեց։ Սածս այդ չէ որ բան է, բոլոր դարբերակները պետք է մեծ զսկուշությամբ նկատի առնվին եւ որոշ մարդիկ շատ թյուրավ դարբեր արևելումներ գարաչարգեն շատ արագ, բայց զսկուշությունը կարևոր է։ Երկրորդ կետ, Հայաստանը դարիներ է իվեր, 2018-ին իվեր, այդ օրերուն հոտված մկրածի, հիբրիդային խառն բادرազմի թեմ հանդիման գտնվի։ Այս արդու նշվեցավ Ադրբեջանի թերագադարությունը այդ բادرազմի մեջ, բայց այդ բادرազմի երկրորդ երեսը ուրիշ խոշոր բեդուտենե մգուկա եւ ունի ներքին բաժիմը, ներքին զալկեր, ներքին ուժեր։ Նպատակը անհույսություն, անկանոնություն, այնինչ որ ֆրանսերեն գսեն անոմիի սկացում, որ գարկ ու կանոն չի գա, աշխարհը գպլիգոր, ղեկավարություն չէ մնացած, բան չեն գիտեր ինչ կլա, պետք է փրկարար մկա մեզի համար, ադե եզրակացությունը աստեսակ քարոզչության։ Ասոր կմիանա նաև օրենսդրական գործընթացքի դևական խանգարումը 45 տարի է վեր բատմությունով, միջազգային հարաբերությունով սպառած եմ, այսպիսի երևույթ չեմ կրնակ հիշել ուրիշ երկրի մեջ, որ մի քանի գուսակցություններ ընդրվել է հետո չեմ մասնակցիր խորհրդարանական նիստերու։ Աս ձիրեն ներս ժողովրդավարական չափանիշները շատ լավ են, սակայն պետք է հասկանալ, որ ժողովրդավարությունը չի նշանակեր, որ թույլ դաս, որ մարդիկ քու մամուլիտ մեջ օրինակ հոտվածներ կրեն, ուր գսպարնան բացահայտորեն կամ ծածկված ցևով աս կամ ան բաշտոնյաներու կյանքին դեմ։ Առաջին առաջարկն է, որ Հայաստանը պետք է ուղղակի դերեկատվական քաղաքականությունը հստակացնե եւ իքորձ տնե։ Երրորդ կետ, ապահովությունը միան IT մարդիկ շլացած են IT-ով, դրոններով եւ այլն, վերջերս ապահովությունը շատ լայն ձիրմ ունի, իմիջի այլոց ադիգա գբահանչե, որ գարենաս արժևորել թշնամի բարեկամներու շարժումները, ուժի հարաբերությունները, հստակ ըմբռնում ունենաս, թե անոնց հետին նպատակները ինչ են, պետք է գարենաս քննել հարցերը առանց սկացումի, պետք է գարենաս դարբեր, չեմ գիտեր ինչ է հայերենը, սենարիոներ պատրաստես, որ աբակայի քաղաքականությունը ճշտես եւ շիդակ որոշումի ընթացք ստեղծես, decision making process։ Հայաստանը աս վերջին նվազագույն 14-15 տարիները այդ գարկատությունը չունի, այդ սիստեմը չէ ստեղծած, անդեսած է օրինակ, որ 2009-13 կամ 14 Ադրբեջանի 180 առ 100 քնած զենքերուն գուկար մեր ռազմավարական տաշնագիցեն, օրինակ։
անդեսած է, որ 2011-18 Ադրբեջանը 24 բիլիոն դոլար ծախսած է զենք գնելու, որոնց մեկ խոշոր բաժինը 5-րդ սերունդի զենքեր, երբ մենք 4 բիլիոն ծախսած ենք։ Ասոնց հիման վրա պետք է կարելի եղածը լար եզրակացություններու հանգելու ադենին, չեղավ։ Հետևաբար իմ երրորդ առաջարկս ադե որ անպայման պետք է ստեղծվի գետրոնը քննարկման եւ նախադեսման Center for Analysis and Forecasting, ինչպես որ կան խոշոր արտաքին գործոց նախարարություններու մեջ։ Ադորամար պետք է պատրաստել երդասարդ մասնակետ, փայլուն մասնակետներ, որոնք կդիրաբետեն կարևոր օտար լեզուներու, թուրքերեն, ադրբեջաներեն, բարսկերեն, չինարեն, Հնդկաստանի 1-2 լեզուները եւ այլն։ Եվ ադոնք պետք է մարզվին քիդական ծևով հարցերը քննելու։ Հոս նորեն սպյուրքը գտնա օգտակար լալ ունի մասնակետները, որոնք գտնան պատրաստել այդ սերունդը։ Չորրորդ կետ, Ադրբեջանը ցանցերու վրա ուղղակի ջնշիչ ներկայություն ունի բացած Հայաստանի ներկայության, հայերու ներկայության պիտի ասեի։ Ինչպես նաև այս արդուրը սվեցավ, իրենք գազմագերբած են այդ հիբրիդային կամ խառն բادرազմի թրությունը, սիստեմը եւ ունին ուղղակի հարյուրավոր մարդիկ, որ նույն վարկանին կրետե գդարածեն նույն պատկամը։ Հայաստանը այդ թրությունը պետք է արագ ստեղծե, պետք է հատուկ գրասենյակ ստեղծվի եւ նաեւ սպյուրքի գարող մարդիկ ներառվին այդ գործի մեջ, որ հագաստեն աս քարոզչության եւ աբադերեգատվության։ 5-րդ կետ, Ադրբեջանը իր երիտասարդությունը թույնով լեցուցած է, բզդիկ ուտենեն, տասակիրքերով եւ այլն, վերջերս ձիծաղելի բզդիկ երգը ու երեխաները գտունավորվին։ Ադոր թիմած Հայաստան գա ասանք ինչպես վեբի մեջ գրված է էության թեթևություն, lightness of being, պետք է աս թույնին թիմած ասկասեր քարոզչությունը հարաճանա դպրոցներեն ներս, մեդիաներու մեջ եւ կարևորությունը պետք է բզդիկ ուտենեն հայմը, որ Հայաստան գաբրի գիտնա թե ինչ է կարևորությունը իր պետության եւ պետականության։ Բայձար ծևով գիշեմ Ֆրանսա որոշ տասարան մնեի եւ լատիներենի եւ ֆրանսերենի պրոֆեսորս ինձ ասավ Monsieur Asturian երբ գկրեք l'État պետությունն է գլխակիր øyով գկրես գլխակիր øyով այսինքն երեխան հոս պետք է գլխակիր բյով գրե պետություն։ 6-րդ կետ, նկատի ունենալով անհավասարակշռությունը զինվորական Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, հստակ է, որ մի քանի տարիներուն ընթացքին անհավանական է, որ Հայաստանը կարենա պատերազմի ընթացքին հաղթել։ Հետևաբար պետք է Ադրբեջանին թեական պատերազմը ըլլա սուղքին, պետք է ինքը սուղքին վճարե, որ մտածի։ Ասոր մասին Պրոֆեսոր Կոպալյանը հոտված մկրած է եւ ասիգա շատ կարևոր գետ է կարճ ժամանակաշրջանի վրա։ Նաեւ պետք է երդասարդ սպաներ խրգվին երկիրներ, որոնք CIS, այսինքն ինչ է հայերենը CIS, Commonwealth of Independent States, այո, թուրս, որ մարզվին ավելի արտիական գիտելիքներու հիման վրա։ Վերջին գետ, որ ասարցին գվերապերի, ասարցը ավելի զինվորականներու համար է, բայց քաղաքական մտածելակերպ բնալ կարևոր է, պետք է այնինչ որ գոչվի territorial defense ստեղծվի։ Ինչպես որ ստեղծված են տարբեր օրինակներ կան, Շվեյցարիա, Յուգոսլավիա անցյալին, Լեհաստան, անշուշտ իմաց Ուկրաինայու պատերազմը կա, բնակչությունը պետք է պատրաստ լա պատերազմիմը
Եվ ադա լսեմ, որ իմ գարձիկս ան է, հագարականոր, որ իմ աղջիկներս հոս չեն ապրի հիմա եւ ամեն բարակայի իրենց դարիքը քիչ մը բարձր է զինվորելու համար, որ ինչպես որ Իսրայելը առաջին դարվա ընթացքին իր անկախութենը բոլոր գանայքոն 2 տարի բանակ պետք է երթային։ Հետևաբար մեր բնակչությունը փոքր է, մեր դգարությունները մեկը ադե եւ աս հարցնալ մեծ խնդիր է։ Վերջին գետ զինվորական հարցերը մեծ մասամբ զինվորականներու համար են, բայց ասկային ապահովությունը շատ ավելի լայն թաշտ մնի։ Պետք է գերդել հաստատությունները, որոնք կգործեն գիտության վրա, գիտելիքի վրա եւ արհեստավարժության վրա։ Հաստատություններ, որոնց մեջ կաշխատին մարդիկ, որ ստացած են իրենց թիրքերը մրցումի հիման վրա, արժեքի հիման վրա, եւ ոչ որովհետեւ զարմիկն են Գագոին, կամ մորեղբայրն են Լիլիթին։ Գրասնակոր, եթե ածևով ընտանա բեդություն չի գերդվիր։ Եվ ասիգա անշուշտ գարդ ժամանակի փոփոխությունը չէ, դարիներ գարնե եւ գենտատրե նաեւ մդայնություններու փոփոխություն։ Բայց եթե դոգուն հաստատություն չունենաս, որ գիտության հիման վրա աշխատի, դոգուն բեդություն չես ունենալ։ Եթե դոգուն բեդություն չունենաս, բարապանե դրոներու մասին խոսիլ եւ այլն IT մասին հերու չես երթար այդ բաներով։ Հետևաբար բիդիսեի, որ մեր անցյալի 30 դարվա սխալներեն պետք է արագ սորվինք եւ կորձի անցնենք եւ շնորհակալ եմ ձեր ամբերության։ Շնորհակալություն։ Մույս հարցով եսել եմ Թալինին, բայց շուտ հիշացնեի, որ եթե հարցեր ունեք, ուզում եք ներկայացնեք, խնդրում եմ բանը QR կոդը սկյան արեք եւ կարող եք ձեր հարցերը գրեք եւ կուղեկցեն ինձի։ Թալին, դու ահագին աշխատանք ես տարել համ ակադեմիայում, գիտության հետ կապված, հետազոտության հետ կապված, համ է փորձ ունես աշխատելու անվտանգության կառույցների մեջ։ Ուզում եի ներկայացնել հիմնված քո գիտության եւ փորձերի վրա ոնց ես դու ասենք գնահատում ներկա խնդիրները, խնդիրները, որ ունենք Հայաստանում անվտանգության հետ կապած եւ ինչ դեր կարող է Սպիրկը տանի կամ ասենք Սպիրկում տարբեր կառույցներ ինչ դեր կարող տանեն, որ այս հայարցերը այս խնդիրները լուծեն։ Կաշխատի, բարևձեզ սիրելի ներկաներ։ Ներսես մերսի, ուրեմն իմ այսօրվա խոսքը պիտի լա գես գիտնական, գես գործնական, այդպես ասեմ։ Նախ երևի անդրադառնամ, թե ինչ տեսակի անվտանգության շուրջ պիտի խոսիմ այսօր, երկու ասպեկտի շուրջ պիտի խոսիմ, առաջինը ֆիզիկական անվտանգություն է, այսինքն այնտեղ ես կհասկանամ ցանկացած սպառնալիք Հայաստանի դարածքային ամբողջականության վրա եւ իր ժողովրդի կյանքի վրա, երկրորդը թիվանագիտական անվտանգություն, այսինքն ինչպես աջակցել Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի նա կառուցի էֆեկտիվ միջազգային հարթակի վրա alliance դաշինքներ, բայց նաև երգիր առ երգիր, ոչ թե անպայման կոլեկտիվ, երկուսը կարելի է նկատի ունենալ։ Նախ նաև ասեմ, որ Ստեփանին ասածի հետ ամբողջովին համաձայն եմ եւ որոշ կետեր, որ այսօր ձեր առջևը պիտի ներկայացնեմ, ուղղակի գրնան դիտարկվել իբր շարունակականություն Ստեփանին ասածին։ Ուրեմն, երբ որ մենք նկատի ունենք անվտանգության, անշուշտ այդ երկու դիրույթները, եւ ֆիզիկականը եւ թիվանագիտականը, այդ երկու դիրույթները ինքնիշխան pedagogian դիրույթներ են, այսինքն սփյուռքը գրնա այնտեղ աջակցել, բայց պետք է ամենքս հստակ գիտակցենք, որ այդ որոշումները ղեկ լալը, եթե գրնամ այդպես անվանել, ադի կպատկանի Հայաստանի պետության որոշման ներքո գինա։ Բայց եւ այդ պայծը կարեւոր է, այդ որոշումների ազդեցությունը, եթե
այդ որոշումը ճիշտ է կամ սխալ է, եթե լավ արդյունքներ կբերե կամ վատ արդյունքներ կբերե, անմիջականորեն արձագանք կգտնան Սփյուռքի դարբեր երկրների համայնքների վրա։ Եվ ուրեմն նույնիսկ եթե Հայաստանն է որոշում, պատասխանատվություն նաև կկրե իր որոշումների արձագանքի համար Սփյուռքի հանդեպ, եւ այդ կետը կարևոր է նկատի ունենալ։ Հիմա մենք 2 տարի է, որ ամենքս վկա ենք բազմաթիվ դարաձայնությունների Հայաստանի, Սփյուռքի եւ Արցախի միջև, բայց այս վերջի սեպտեմբերի դեպքերեն հետո ես նկատեցի առնվազն կրնամ խոսիլ Ֆրանսիայի օրինակի վրա հիմնված շատ ուժեղ արագ զարգացող համախմբում Հայաստանի անվտանգության ճգնաժամային վիճակի հետևը։ Եվ այդ միտումը շատ կարևոր է, որովհետև եթե համեմատեմ օրինակի համար մի ոլորտ, որ հագիչ ձևով քիչ առաջ խոսվեցավ, դա hybrid warfare կամ information warfare-ի մագարտակի վրա, եթե համեմատենք Ֆրանսիայի համայնքի եւ ավելի շուտ քան համայնք, ես պիտի ասեի անհատների եւ տասական գարույցների գտնվող անհատների կողմեն շատ ավելի արդյունավետ, շատ ավելի արագ եւ շատ ավելի էֆեկտիվ Ֆրանսիայի հանրային գարձիկի mobilization-ների կորձերը։ Եվ հստակ է այնտեղ, որ նաև ինչ-որ տեսանք այս վերջի ամսվա մեջ, որը Հայաստանը կարողացավ որոշ դիվանագիտական զսպաշապիկներ ապահովել իր, ասենք, Ադրբեջանի կողմեն ավելի սրացնող ագրեսիան զսպելու համար, դա օգնեց, որբեսի Ֆրանսիայի հայությունը, Ֆրանսիայի մեջ գտնվող հայերը կարողանան նաև զուգահեռաբար այդ աշխատանքը տանել իրենց ֆրանսիական հանրային գարձիկի վրա, եւ դա շատ կարևոր է։ Հիմա մի շարք խնդիրներ։ Գետ մեկ խնդիրը այն է, որ նույնիսկ երբ որ մեկը Արավոտը գարտնա եւ գործե հասկանալ ամբողջ օրը Հայաստանի լրատվահոսը հետևելով, թե Հայաստանի անվտանգության ուղին որն է, հստակ պատկեր չի կրնար իր համար ֆիքսել։ Եվ դա շատ մեծ խնդիր է, որովհետև ասել է, որ գառուցվածքային եւ համահունչ միջաժամկետ դեսլագանի կամ բացակայություն կամ բավարար չհասանելիություն դուրսի օղակների համար։ Այնտեղ կան բազմաթիվ պատճառներ, ոմանք կպատկանին այս առավոտվա ներսեսի կողմեն նշված փակ համագարքի սովետական ժառանգության, մշակույթի հարցեր եւ այլն, բայց մենք կտեսնանք, որ սեպտեմբերին ի վեր անվտանգության ճարտարապետությունը Հայաստանի փլուզված է փաստորեն, իսկ թե այդ բարեփոխումների շարքը, որը կրնանք դուրսեն կամ նույնիսկ ներսեն հասկանալ, անոնք մասնիկներ են մի հատ մեծ փզելի կամ ուղղակի կամ գապ չունեն իրենց հետ եւ մի հատ ընդհանուր անվտանգության դեսլագանի հետ արդյոք կապ ունեն թե ոչ, ես մինչ այժմ դժվարանամ այդ հարցին պատասխանը տալ եւ չեմ գիտեր, եթե մինչեւ հիմա, այսինքն 20 թվականեն ի վեր, բարդությունեն ի վեր մինչեւ օրս, արդյոք Հայաստանը իր համար այդ հարցին պատասխանը տվել է, թե իր զինված ուժերի գլխավոր առաքելությունը ինչ է արդյոք։ Եվ իմ խորին համոզմամբ այս վերջի սեպտեմբերի դեպքերը նորեն կգրգնեմ, ուզենք թե չուզենք, կամա կամ անգամա Հայաստանին պիտի ստիպեն, որ այդ հարցին հստակ պատասխան տա։ Սահմանափակելով անշուշտ եւ վերջապես երևի հստակ տարբերություն տնելով մեր ցանկությունների եւ մեր կարողությունների միջև, որ դա շատ կարեւոր կետ է, մի հատ ռեալ, արդյունավետ համակարգ վերջապես ստեղծելու համար։ Լավ, երրորդ խնդիրը
գասկածի խնդիրն է եւ ինչ որ ֆրանսերենով կկոչենք plafond de verre, որ պիտի այստեղ թարգմանեմ աբագի դանիք։ Այսինքն երբ որ դու կորձում ես, կփորձես կորձել Հայաստանի անվտանգության, ի աջակցություն Հայաստանի անվտանգության, դու միշտ տեղը կհասնես, երբ որ այսպես ասած գլուխդ բադին կտաս, որովհետև ներքի վարչակազմի հետ խնդիրի առջև կարաչանաս։ Եվ շատ բաների մասին խոսեցինք քիչ առաջ, բայց մեկ բան չնշեցինք, որ Հայաստանի վարչակազմը հետ սովետական պատմության մեջ երբեք չէ անցած վեթինգի եւ մաքրման ընթացքով։ Եվ գա շատ կարևոր հարց իմ ըսածին յետևը, արդյոք մինչև ադի չանցնենք, մենք պիտի կարողանանք մինչև վերջը մեր ուզածին չափ արդյունավետ աջակցություն բերել Հայաստանին թե ոչ։ Անշուշտ իմ տեղը չէ հարցին պատասխանել, չնայած որ ամեն մարդ կրնա իր համար կարծիք ունենալ, թե ինչպիսի պետք է լա։ Վերջապես որոշ լուծումներ կամ ասենք կորձելու հերանեկարներ, ես ինչպես կտեսնամ, ես այստեղ պիտի խոսեմ Ֆրանսիայի համար նորեն կգրգնեմ եւ միջաժամկետ, որովհետեւ գարջաժամկետ ճգնաժամային այդ անելանելի վիճակների մեջ կարծեմ, որ սփյուռքը մեծ օգնություն չի կրնար ունենալ։ Նորեն բարձ ճշմարտություն պետք է ասել, բայց ինչ որ կվերապերի շատ արագորեն զինվել եւ այնն որպեսի կարողանանք դիմակել, դա Հայաստանի կորձն է եւ եթե սփյուռքը կարողանա օգնի արդյունավետ ծավալով, պետք է ունենանք հնարավորություն մեկ քիչ ժամանակ շահելու, որպեսի միջաժամկետի վրա մենք պլանավորենք մեր աջակցությունը եւ մեր կորձունեությունը։ Ուրեմն այո շատ լուրջ եւ մեր մորթի վրա զգացած ժամանակ կաբրինք, բայց միևնույն ատենը որոշ հնարավորություններ բացավ այս վերջի ամիսը մեր առջև։ Այդ բադուանների հնարավորությունը կրնաշուտ փակվիլ, ուրեմն պետք է շատ աշխատիլ եւ արագ աշխատիլ, որպեսզի այդ բադուանի լայնքը մեկ քիչ մեծացնենք։ Նախ գետ առաջինը այն է, որ նորեն կսեմ Ֆրանսիայի համար կխոսեմ, կարող է այդ օրինակը ուրիշ երկիրների մեջ մեկ քիչ տարբեր ձևով պետք է ուժի մեջ կիրառվի, բայց այսպես ասեմ, գիսակախնիկ, բայց շատ բարձր հեղինակություն վայելող advocacy-ի հիմնելու ժամանակն է։ Ինչ կուզեմ ասել, այսինքն նախ եւ առաջ սպառազինության հարցը կարելի է հիմա նորից դնել սեղանի վրա։ Ես չեմ գիտեր, եթե այդ հարցը գրնա օրը իրականանալ կամ ոչ, բայց այդ հայտնի խոչընդոտները, որ մինչև հիմա կային, ամենայն թեպս արժանորեն սեղանի վրա դնել, որովհետև ինչպես որսի լրիվ նոր իրավիճակ կստեղծվի հիմա Հայաստանի շուրջ Ֆրանսիայի մեջ այս վերջի դեպքերի հետ կապված։ Դա առաջին։ Նորեն ուշադրություն, ես չեմ ասել, որ այստեղ պիտի հստակ դերմանցնի, չեմ գիտեր, բայց կարելի է մտածել, աշխատել եւ հասկանալ։ Երկրորդը Եվրոպական միության առաքելությունն է, որը հիմա 4 ուղղություններու տակ սահմանների վրա է արդեն աշխատում Ֆրանսիայի փորձագետները շատ կարևոր տեղ կրնան ունենալ այդ հարցը բարձրացնելու Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև, որպեսզի այդ առաքելությունը նախ ավելի լայն ծավալով կորձի, երկրորդը արդիականացվի, այսինքն գուցե անցնենք քաղաքացիական, տեխնիկական առաքելությունն մինչև արդեն ուրիշ մագարտակով զինված, ճակերտավոր կամ ոչ ճակերտավոր, բայց զինված առաքելության, իսկ երրորդը, երբ որ արդեն իրեն զեկույցները սկսին հրապարակելու, անշուշտ պետք է մենք սա մտցնենք մեր հybridային warfare-ի ասենք ընդհանուր մոդեցումի մեջ։ Երկրորդ կետը, որի շուրջ կարելի է շատ աշխատել եւ այդ աշխատանքը մինչեւ հիմա բացակայում է համարյալ ամբողջությամբ, այն է, որ սփյուռքի մեջ կգտնվի շատ հետաքրքիր human capital, expert resource, եւ Հայաստանի կառավարությունը իր անվտանգության ոլորտի մեջ կրնա այդ էքսպերտներին հասնել, որպեսզի, ինչպես ասեմ, այդ էքսպերտները օգնեն լավ
փողամբռնել սպասելիքները մեկ կողմեն եւ մյուս կողմեն կրնան օգնել այդ մշակույթի դարբերությունները երկու երկիրների միջև թեթևացնել որովհետեւ այդ էքսպերտների մեկ մասը ասենք որ իրենց ֆրանսիական կոլեգաների հետ նույն դպրոցները անցած են իրար գճանչնան որովհետև professionally հավատք կա իրենց մեջ այսինքն հեղինակությունը որը կրնան վայելել Ֆրանսիայի մեջ դա հիմնված չէ իրենց հայ լինելու վրա ճիշտ հակառակը այդ հայ լինելը կրնա շատ երկար տարիների ընթացքի մեջ մեծ խնդրեմ եղած է իրենց կյանքի մեջ որ դա կարողացել են հաղթահարել մինչեւ բայց ուրեմն այդ հեղինակությունը կարելի է Հայաստանի կողմեն օգտվել այդ հեղինակությունեն ոչ թե միայն տասական համայնքների կամ կառույցների վրա հիմնվելով եւ վերջապես եւ դա նորեն շատ կարեւոր կետ մնա Ստեփանը կխոսեր տարածքային պաշտպանության մասին այո մենք կտեսնանք որ Հայաստանի մեջ այդ նույնիսկ անվտանգության ոլորտի մեջ ամենաակտիվ կամավոր դարերը կգան ոչ թե պետությունի կողմեն, այլ կգան մասնավոր հատվածի կողմեն եւ քաղաքացիական հասարակության կողմեն եւ այնտեղ նաեւ նորեն այդ փորձակետներ, համայնքներ, անհատներ սփյուռք են եկած աջակցելու տեղ ունին, ինչպես որ նույնիսկ հայտնի Ուկրաինայի օրինակը հիմա արդեն 6 ամիս է որ վար աբացույց է ադոր մեջ։ Մերսի համբերության համար։ Շնորհակալություն։ Մյուս հարցը ուղեկցում եմ Գառնիկին։ Վերջի մոտարապես 1 տարվա մեջ ահագին աշխատանք է գնացել տարբեր միջազգային կառույցների մեջ, նամանավանդ կապնված միջազգային օրենքների հետ կապված եւ Գառնիկը շատ ակտիվ դեր է տարել այդ process-ներին։ Ուզում էինք ներկայացնել իր փորձից եւ իր գիտական աշխատանքներից ոնց կարող է Հայաստան օգտագործի միջազգային օրենքը որպեսզի զենք որ ամրացնի իր անվտանգությունը եւ ինչ ռեսուրս դու գիտես Գառնիկ սպիրկում նամանավանդ միջազգային փաստաբանների հետ կապված եւ այլն որ կարող են իրանց գիտական կարողությունը ուժը օգտագործեն հասնենք այդ նպատակին որ օգտագործենք միջազգային օրենքները որպեսզի զենք պաշտպանելով երկրի շահերը եւ ամրացնել անվտանգության կարողությունները Thank you, Nerses, and thank you to the Office of the High Commissioner for the opportunity to speak to you today. In what is unquestionably one of the most difficult and dire moments in our recent history. It's a moment of existential threat, of torment and trauma, of injustice and indignity, a moment that delivers us back to a collective memory of unresolved injustice, and at the same time pushes us forward into a sea of ominous uncertainty. We stand precariously at the ledge where sovereignty, security, and even our dignity as a nation teeter nakedly. I want to step back for a moment. This state, the Armenian Republic, has inherited a legacy of a magnificent nation. It's a state that bears the name of a rich and historic people, a nation which has governed empires and yet suffered near complete obliteration, a nation whose children have driven the economies of imperial powers and yet whose mothers have died emaciated in Syrian deserts. A nation which has served faithfully in the courts of great kingdoms and whose sons and daughters have spilled blood courageously for national dignity in Sardarabad and in Shushi. A nation whose sons have delivered the word of God and today even protected man against epidemic and disease. A nation whose traders define the Silk Roads and whose influencers today define information platforms. We're a nation whose children are still born in the mountains of Artsakh
and stand on our greatest of national treasure, homeland. The state has been blessed with the magnificence of the whole Armenian nation, and therefore the state's work, especially on national security, must be in service of the whole magnificent nation. National security in the Armenian context is therefore a broader concept than we see in the statist approach typical of traditional nation states. This makes the national security predicament much more complex. But the goal here should not be to define national security in the narrowest sense possible, in a manner excluding the hard stuff, and then claim success. Our national security calculations should be as comprehensive as the nation it serves. And this, even today, especially today, requires this state to stand in defense of Artsakh. International law and human rights are quite visibly at the very core of this national security predicament. And to be clear, the existential threat we faced in Armenia and Artsakh today is shaped by something much, much more complex and sinister than just drones. It's shaped by narratives engineered to undermine sovereignty, to undercut national security, to destroy national will, and to brutally sever the collective Armenian nation from its Artsakh, then from its Sunnik, then from its diaspora, and finally from its own identity. If you don't believe me, look at the maps Azerbaijan circulates to its own soldiers. It includes the land this hall stands on right now. Nothing survives incessant amputation, not even a nation state. This attack on national security is an unconventional one. It's not going to be solved by a peace treaty or even by military force. This is asymmetrical warfare, honing in on the underlying foundations to national security, the identity of the nation itself. I want to explain today how international legal mechanisms can be one of the asymmetrical weapons used to counter these attacks, particularly when a state stands in compromised military or geopolitical positions. These legal mechanisms are essential weapons in the arsenal of every modern state, and they are weapons that can produce actual, tangible outcomes. Let me explain how. While we endure and experience the pain of state creation, of war, of sovereignty, of statehood, of victory and of defeat, of self-determination and human rights abuses, those very concepts themselves, those legal concepts, are in a state of monumental flux right now. These legal concepts are at the core of some of the most fundamental challenges facing the Armenian nation, and they're being shaped, molded internationally as we speak. For example, the concept of sovereignty. It's never been as tantalizing a subject as it is right now, not since the Treaty of Westphalia. Today, the principle of sovereignty underpins the discourse of military confrontation in Europe, the narratives of economic sanctions pitting East and West, the limits of cyber warfare. And it grips Armenia by the jugular, right at the crossroads of the most dramatic chapter in recent Armenian history. When brute force is not an option, how does a state exert its sovereignty? How does it project power? International legal mechanisms offer one key avenue. Armenia's case against Azerbaijan in the International Court of Justice is an excellent case in point. Our team, led by Yelishe Giragosyan, brought the case against Azerbaijan claiming violations of the International Covenant on the Elimination of All Forms of Racial Discrimination. And it explained how Azerbaijan's current violations of international law must be viewed in the historical context of a century
of anti-Armenian racial and ethnic hate. The provisional measures ordered by the court, among other things, unanimously ordered Azerbaijan to prevent the incitement and promotion of racial hatred, including by its officials and public institutions targeted at ethnic Armenians. This is crucial. By bringing a legal action, the state translated moral repulsion into a legal obligation. It translated a claim into a directive. It created a tangible asset. It advanced against the narrative of Azerbaijan as a lawful player in the state system. International law is not going to stop an army. We know that. But remember this. This particular battlefront on national security is not about drones or tanks. It's about narratives that underlie and fuel state action. This asymmetric battle takes place on a different plane altogether, and its deliverables are tangible gems that, if used properly, can help buttress diplomatic negotiations and other important state action. Self-determination. This is another example where asymmetric legal mechanisms are valuable. The principle of self-determination has literally transformed in our lifetime. It's no longer the simple tool of decolonization in the 60s. Within the last 2 decades alone, NATO, Russia, Europe, and Africa have all spoken in its name and at the most consequential times in their history. Self-determination is an expanding legal right in international law, richer today than it has ever been before. And of course, it is one of the essential themes that will define the most uncertain and precarious corner of the Armenian experience today, Artsakh. Self-determination is not just about power politics. Brute force has its place, no doubt, but there are international law discourses at the root of these changes. The philosophical origins of self-determination can be traced throughout human history. They have justified the calls for independence and statehood from the French Revolution to the American, from decolonization to Kosovo, and yes, even to the Crimea and the Donbass. National security requires advancing legal themes that lay the groundwork for national interest. How do we promote a legal discourse to allow for our own Kosovo moment, or at least to assure that the fateful red line that Artsakh cannot be subjected to Azerbaijani authority is not crossed? You know, there's a reason why we have a natural aversion to the thought of subjecting Armenians to the authority of Baku. Actually, there's a number of reasons. Sumgait, Kirovabad, Ramil Safarov, the stamp that was issued by Azerbaijan displaying an exterminator in a hazmat suit, exterminating Artsakh. A military trophy park showcasing the helmets of fallen soldiers, gruesome mannequins of Armenians for children to mock and degrade. Erdogan praising Enver Pasha at a military parade in Baku in 2020. The message is pretty clear. You know, we shouldn't fool ourselves. But alone, these are just facts. In a legal case, as a narrative, they can lay a crucial foundation as to which of 2 directions to take in the self-determination question. Is it internal self-determination, or is it external self-determination? Do we have a Quebec situation or a Kosovo situation? Is this a problem with cultural identity or a problem with likely extermination? We know the answer. And it turns out the answer to that question makes quite the difference. Legal arguments tell stories that matter, and certain stories are extremely difficult to ignore. Finally,
there's the crucial international strategy that we have yet to fully coordinate and develop. And it's one in which the diaspora can play a direct and crucial role. Human rights diplomacy. It was first raised in the Armenian context by former our human rights defender of the Republic of Armenia, Arman. Human rights diplomacy is a consequence of globalization and draws on efficiency analysis and economic analysis of law, but it can be explained really simply like this. Many norms are extensively globalized, yet they're implemented by a state pursuant to a cost-benefit analysis. States improve their position in the under international public opinion and prove their legitimacy in the global order by demonstrating their accountability to these global norms. A state loses status, of course, in the international community, simply put, when it breaches norms. That's easy enough. In traditional diplomacy, states are the most significant actors that seek national interests such as self-defense and power extension, whereas in human rights diplomacy, the stakeholders are multiplied. There are various additional actors, NGOs, regional organizations, international organizations, and even individuals. Where a state is not able to advocate for key issues in the traditional diplomatic track, alternative human rights diplomacy offers a second track, approaching the same issues through a human rights framework. Consider this. Can we really say that the border issue is really just a state matter? There are human beings whose property rights are involved. Homes, grazing fields, livestock, they're all affected. Personal safety is affected. There are children whose lives are under physical threat on their way to school. This is where human rights diplomacy can serve national security objectives. But the critical element here is coordination. When a state coordinates human rights diplomacy as part of a multi-layered diplomacy approach, providing access, information, and analysis to non-state actors, and allows these stakeholders to make active use of such information in formats and forums that shift public opinion, impact is possible. Without coordination and information, however, the full potential of an organized human rights diplomacy cannot reach its full potential. Legal niceties aside, national security, especially from the legal or philosophical standpoint, in essence, is really about dignity. It's about national dignity. The Artsakh Red Line, for example, preventing Artsakh from falling under Azerbaijani authority and control, is a key component of our national dignity and must be and must remain a key component of our national security architecture. Let's be clear. Allowing the free-fall collapse of a foundational pillar of Armenian nationhood will have irreparable consequences, and peace is not one of those consequences. It will only fuel Azerbaijan's impunity further, leading to ethnic cleansing or worse, and pave Azerbaijan's move toward consolidating its next geopolitical objectives in Sunik, for which it has already laid the groundwork quite openly. Unfortunately, and this is coming from an international lawyer, treaties only pause aggressive states. Treaties don't stop them. Thank you, Garnik. We're going to proceed to questions now. Հիմա շարունակելու ենք հարցեր տանք եւ քննարկենք։ Առաջին հարցը դոկտոր Հովակիմյանն է ուղեկցվում։ Հարցը պատկանում է ոնց եք դուք պատկերացնում կամ գնահատում այն հարաբերությունը, եթե կարող է ստեղծվի Հայաստանի պաշտպանության նախարարության հետ եւ Սփյուռքից տարբեր կազմակերպությունների հետ, կլինի ֆինանսի հետ կապված, կրթության ոլորտի հետ կապված, մասնագիտության հետ կապված եւ այլն։
Չհասկացա հարցը։ Ոնց եք դուք գնահատում կամ պատկերացնում հարաբերություններ ստեղծվել պաշտպանության նախարարության հետ, որ ամրացնեն անվտանգության կարողությունները եւ կրթական կամ գիտական կամ ֆինանսի հետ կապված տարբեր կազմակերպությունների հետ սփյուռքից։ Երկու հարց է, թե մի հարց։ Ոնց ուզում եք պատասխանեք։ Կարող եք կապեք իրար հետ։ Ճիշտն ասած, լավ չպատկերացրեցի հարցը, չգիտեմ, ինձ թվում է լավ չի ձևակերպվել հարցը, ես կփորձեմ ուղղակի գուշակել։ Ես Հայաստանում չեմ աշխատում մշտական, ես աշխատում եմ Ամերիկայում, կարող եմ իմ այնտեղի փորձից կիսվել, այնտեղ աշխատում եմ համալսարանում, ունեմ լաբորատորիա, աշխատում եմ գրանտներով, դասավանդում եմ, իսկ Հայաստանում մեկ տարի գտնում եմ Հայաստանում sabbatical ծրագրով, այստեղ փորձում ենք նույնպես որոշ աշխատանքներ կատարել պոլիտեխնիկի լաբորատորիայում գիտական ինովացիաների և կրթության հիմնադրամի ֆինանսավորման օգնությամբ, նրանք են ֆինանսավորում պոլիտեխնիկի լաբորատորիայի հետազոտությունները և այստեղ փորձում ենք ուսանողներին կրթել, որոշ մեթոդներ սովորացնել, իսկ թե պաշտպանության նախարարության հետ ինչպես կարգավորել այդ հարաբերությունները, ճիշտն ասած լավ չեմ պատկերացնում, քանի որ պաշտպանության նախարարությունից չեմ ճանաչում ոչ մեկին Հայաստանում։ Ինձ թվում է այդ կապը Հայաստանում հաստատելու ձևերը պետք է փորձեն իրանք միմյանց հետ խոսալ և այդ խոսալու ձևերը գտնեն։ Ես ցավոք սրտի չեմ ճանաչում պարզապես պաշտպանության նախարարությունից ոչ մեկին։ Իմ հետ ոչ մեկը չի խոսել և ես ոչ մի կապեր չունեմ։ Ճիշտն ասած մեկ տարի Հայաստանում եմ, գիտության կրթության նախարարությունից նույնպես ոչ մեկի չեմ ճանաչում։ Ոչ մեկը իմ հետ չի հանդիպել, ոչ մեկի հետ չեմ խոսել, չգիտեմ ինչպես այդ կապերը ես Հայաստանում կարգավորեմ, իմ համար դժվար է։ Ես աշխատել եմ ամերիկյան համալսարանի ղեկավարության հետ եմ շփվել պոլիտեխնիկում և գիտական ինովացիաների կենտրոնի հիմնադրամի օգնությամբ պոլիտեխնիկի լաբորատորիայում ենք որոշ զարգացումներ ապահովում, հուսամ այդ զարգացումները կլինեն շարունակական, մենք այս պահին ունենք որոշ հաջողություններ, որոնք բավականին հետաքրքիր են, բայց առայժմ ես պաշտպանության նախարարության կողմից նույնպես որևէ հարցում չեմ ստացել, որ հասկանամ ինչպես նրանց օգնեմ։ Իսկ իմ ամերիկյան փորձը այդ հարցում լրիվ ուրիշ է, նրանք հետաքրքրվում են բնականաբար համալսարաններում տեղի ունեցող աշխատանքներով, նրանք փորձում են հասկանալ, նրանք փորձում են հետաքրքրվել, ֆինանսավորել եւ այլն։ Եթե այստեղ ինչ-որ մեկը ցանկություն ունի հասկանալ, թե դա ինչպես է արվում Ամերիկայում, ես հաճույքով կպատմեմ։ Եթե պետք է այստեղ պատմել, խնդրեմ, կարող եմ պատմել, բայց դա երկար կլինի, որովհետև դա 5 րոպեում չես պատմի։ Իսկ մյուս հարցը ինչ էր, վերջին հարցի վերջի կտորը։ Հարցը իրար հետ էր կապված, ուզում էին հասկանային ոնց կարող է կապ ստեղծվի, ինչ թվում է նշեցին պաշտպանության նախարարություն, բայց նկատի ունեին ավելի անվտանգության ոլորտի հետ, ոչ թե ասենք, եթե դուք անձամբ կապեր եք ունեցեք կամ աշկորձեկցել եք, բայց ոնց կպատկերացնեիք, ասենքն այն անձերը ձեր նման, որ ասենք բարձր մակարդակի կրթություն գիտություն ունեն, ոնց կարային օգտակար լինեին, գործեկցեին տարբեր կառույցների հետ Հայաստանում, որ զբաղվում են անվտանգության հետ։ Գիտեք, Ամերիկայում նրանք գալիս են մեր լաբորատորիայում ժամանակ են անցկացնում, հարցնում են ինչպես եք սա անում, ինչպես է այդ փորձը ստացվում, փորձում են խորանալ, հասկանալ, հարցնում են այս ենթադրության դեպքում այս թռիչքը աշխատեց, իսկ ինչու մյուս ենթադրության դեպքում չի աշխատում եւ այլն։ Այստեղ ես նման հետաքրքրություն չեմ տեսել ոչ մեկից։ Մենք մի տարի աշխատում ենք պոլիտեխնիկի օդային ռոբոտոտեխնիկայի լաբորատորիայում, անում ենք փորձեր, փորձարկումներ, ես պաշտպանության նախարարության կողմից
որևէ հետաքրքրություն հարցում չեմ տեսել ճիշտն ասած։ Ոչ էլ կրթության գիտության նախարարության կողմից, բայց մեր մոտ կան բավականին հաջողություններ։ Մենք ունեցել ենք բավականին այցելուներ, Էստոնիայից թիմ կար, եկան մեզ այցելեցին, Ամազոնից կար այցելու, կային բավականին հետաքրքիր խոսակցություններ, բայց նախարարություններից չեմ տեսել կոնկրետ այցելություններ։ Շատ շնորհակալ ենք, վստահ եմ ժամանակ չունենք, բայց սա պատկանում է ավելի լայն խոսակցություն, որ քննարկում ենք մի քիչ առաջ փակ համակարգ ինստիտուցիաների ու ոնց պետք է բացենք եւ ավելի ամրացնենք հարաբերությունները կրթության ոլորտների հետ։ Մյուս հարցը ուղեկցում եմ Ստեփան Աստուրյանին, ստեղ հարց կա, ասում եմ, որ դուք նշեցիք, որ պետք է սուր հարված տալ Ադրբեջանին, խնդրում են բացատրեք դուք ոնց եք դա պատկերացնում կամ ինչին նկատի ունեք։ Չեմ գիտեր, եթե շիդակ ասկացա, սուտ հարված, ոչ իրական հարված, սուր, expensive, այո, ձանր գուզեի ասել, եթե թյուրիմացություն եղած է, որ սուտ հարված ասի, բավական հեգնական գլար, ամեն բարակայ, ասածս դրամապանության վրա հիմնված է, ներսես տուն հոտված կրած է սա դոր մասին, և ինչպես ասի, այդ հավակնությունը չունիմ գարձիկներ դալու, որոնք կբատկանին զինվորական մասնակետներու։ Զինվորական մասնակետը գիտե, թե ադիգա ինչ սևով գրնա անել, բայց ավելի լայն միտքը միան զինվորական մասնակետը չի գիտեր, կարելի է քաղաքական գիտության մասկազմոր մեկը, որ բավարար գարտացած է պատմապամը և այլն, այդ գարձիկը ունենան։ Հիմա կործունեությունը, թե ինչպես կործի գտնես, ադիգա կպատկանի զինվորականներու։ Ամբողջ խնդիրը օրինակ մարնեմ, որ ճիշտ նույնը չէ, այսպես կոչված asymmetrical warfare-ի քիրքեր կամ բազմաթիվ մի քանի հատ գարտացած եմ և սեբենք ամենացած մագարտակը գրնա գերիլայի բادرազմի օրինակը ու փունչը մարտիկ գրնան փանագի մտեմ եւ այլն բայկար դանիլ բան սա սա որ at գեդը որ շեշտեցի ընդանուր գեդ մնե անոր կորձատրումը գբատկանի իսկապես զինվորական մասնակետներուն և ոչ պատմապանիմը, որ նաև բավարար գիտելիք ունի քաղաքական գիտության մեջ։ Մերսի, հասկանալի է։ Մի բան շատ արագ ավելացնեի, որ Ստեփան նշեցին հոդվածը, երկար ժամանակ այս քննարկումը կա, որ իսկապես ոնց կարող ենք վերակառուցել երկրի անվտանգության ռազմավարությունը և որ Ադրբեջանը քննարկի շատ խորը և խուսափի հարձակումից, որովհետև շատ սուղ կամ թանկ կլինի իր համար։ Իսկ այդ սուղ ու թանկ բառը բանա շփոթվեցին մի քիչ, շատ լավ։ Նույնիսկ հարցը Թալինն եմ ուղեկցում, այստեղ հարցնում են, որ ֆրանսիական ռազմական delegation եկե Հայաստան, դելեգացիա եկե և քննարկում էին հստակ ռազմական հարաբերություններ զարգացնելու հետ կապված։ Հարցը իրականապես հարցնում են դուք ոնց եք պատկերացնում կամ ինչ եք սպասում այս բանակցություններից, այս հարաբերությունից ինչ դուրս կգա։ Ինչպես քիչ առաջ նշեցի ելույթիս այդեն, կարծեմ հիմա կույմա վիճակը հետևյալն է, նոր բադուան մգպացվի, այդ բադուանը և Ֆրանսիան և Հայաստանը այս միջոցին թեր չեն գիտեր ինչքան բիտ փանան կամ ինչքան բիտ չի կարողանան փանալ։ Եվ շատ բաներ կապված չեն
Հայաստանի հետ եւ Ֆրանսիայի հետ այլ կապված են ընթացող Ուկրաինայի մեջ պատերազմի շարունակականության ընթացքին, պատկանում են Ֆրանսիայի եւ Թուրքիայի մշտական հարաբերությունների խնդիրների շարքին, թե Հայաստանի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունների մասին եւ այլն եւ այլն։ Ուրեմն կգարձեմ, որ ներկա Փուլիատեն Ֆրանսիան այո, բادվիրագություն մղրգեց, որովհետեւ գուզե հոտոտել Հայաստանի գարիքները եւ եթե Հայաստանի ի վիճակի մեջ է այսօր ձևավորելու մեկ քիչ ավելի ռեալ խնդրանքներ կամ բահանջներ կամ առաջարկներ թեպի Ֆրանսիան եւ պիտի ասեի փոխադարձաբար ուրեմն այդ դերն ենք այդ բահի մեջն ենք հիմա գուշակել թե այս խոսակցությունը ինչպես պիտի վերջ տանա Գարձեմ ոչ ոք չի կրնար, ես ամեն դեպքում այդ պատվիրագության ներսը չեմ, որբեսի ուրիշ ծևի տեղեկություններ բաժնեմ այս սրայի հետ, բայց այդքանը կրնամ ասել, որ եւ կգրկնեմ ինչ որ քիչ առաջ ասի, որբեսի օգնել Հայաստանին եւ Ֆրանսիային իրար ճիշտ հասկանալ եւ ամբռնել եւ չերտալ հանգարց փակուղի արչեւ կարեւոր է Ֆրանսիայի մեջ գտնվող փորձակետների միջամտությունը կամ օժանդակությունը բերել այդ խոսակցության մեջ։ Շատ լավ։ Ըստ մյուս հարցը ուղեկցում են Գառնիկին, անգլերենով կհարցնեմ, որտեղ հարցը անգլերենով է, ու Գառնիկը անգլերենով է պատասխանելու. What barriers exist, if any, many do though, what barriers exist for Artsakh in terms of international law to use the Kosovo scenario or precedent? Well, I think that the largest barrier, and it's related at least to the points that we're discussing here today, are a couple of false narratives. And they're false narratives that have been promoted by Azerbaijan and, quite frankly, unassuming interlocutors then kind of move it on the pipeline, and it turns up in documents, it influences people's minds with respect to what is right and wrong. The first, and I'm going to break it down, is the idea of internal versus external self-determination. And the second one is well, let me start with the first, and then I'll get to the second one. It'll help. So in the concept of self-determination, there's really kind of two roads down that path. What does it mean, self-determination? Self-determination means the will of the people to be able to make decisions for themselves, which could include things like self-governance. And you have really kind of two interesting, and I alluded to it briefly, you have the Quebec scenario, and then you have the Kosovo scenario. The idea of self-determination is enshrined in customary international law. It comes through in the documents as well, the conventions and treaties up to the UN Charter even. So internal self-determination means that the uniqueness of this group of people can be protected under a current regime, the current state. In other words, it could find home within the larger, greater state, and it will be fine. And I'm breaking it down without legal words so that it's completely understandable across the board. And that's what you have, let's say, in the Quebec situation. The Quebec situation is, those who don't know, Quebec is a French-speaking, French culturally related province in Canada. And in the 90s, it brought a case for secession. And it went up all the way to the Supreme Court of Canada. And the Supreme Court of Canada said, okay, you have a right to self-determination, but you have a right to internal self-determination. In other words, you can have self-governance, you can have cultural protection, but you don't have the right to secede. And the reason for that was, at least the evidence presented to the court, were the issues of cultural uniqueness, language, history. And the court said, yeah, all those are important and all those should be protected within the state. In the Kosovo example, we have something completely different. We have external
self-determination, where that was decided on whether, the ICJ opinion related to something just slightly different, but it's referred to in the ICJ case. But in the Kosovo example, we have external self-determination because the evidence that was presented defending what the claim was to self-determination was not necessarily just about language, culture, etc. It was about something else, the material difference. And that was about extermination, ethnic cleansing, genocide. That if that's the result that is going to happen if we have internal self-determination, the international community will not swallow that. So therefore, those people have a right to external self-determination. That's really kind of the distinguishing factor between the internal and external variants. So the question was, what are the barriers that you see, right, that Artsakh So- can achieve the Kosovo status? Yeah, so one barrier is the Azerbaijani narrative that is being propagated right now, that internal self-determination is something that is sustainable or realistic. The problem is, of course, that when you have a state that is clearly indicating that its steps will be the extermination, and I'm not saying this just because I'm trying to make it dramatic. I mean, you can look at the evidence that was submitted to the International Court of Justice, and a 15-panel judge made a determination that there is a hate speech, and there are a hate speech direct by public officials, and the evidence presented included statements by the president of Azerbaijan indicating ethnic cleansing. So one of the major barriers is combating that narrative, because I even hear that narrative being echoed, within Armenian circles, saying, well, that could be it can't be a possibility when the outcome is ethnic cleansing. And it doesn't matter whether that happens by force or by choice. In other words, people leave. You still have ethnic cleansing. That is ethnic cleansing. So that's one of the major narratives that need to be combated. The other very important narrative that needs to be combated is this thing about territorial integrity is just so important that nothing else matters. There are a number of legal philosophical reasons why that can't be the case, and I'm just going to really just quickly say the narrative that Azerbaijan has promoted is territorial integrity, and that's it. That's the most important principle in international law. Territorial integrity is a principle that governs nation states, recognized states with one another. It doesn't deal with the problem of self-determination. So in other words, territorial integrity doesn't dissolve the question of self-determination as a right. Because Azerbaijan seeks territorial integrity doesn't mean that it can do what it wants with people under its military control, any state. So that's where the self-determination argument is being lost in this war of words on Azerbaijan's territorial integrity. It was very prominent during the war, and has continued today. And quite unfortunately, there were a number of scholars, including in Armenia, who even a decade earlier were arguing that if we allow this narrative to proceed in the international legal community, what we're going to have one day is a war of territorial integrity. And that's what we had. That's what that war was. And if we think about, obstacles, we have to kind of take a step back and say, what's realistic? The idea of, let's give it another try. We're dealing with human lives. You don't give it another try. If we already have an example of ethnic cleansing, of hate crimes, and most significantly, of a pattern of conduct that is supported by the state of Azerbaijan, and that clearly indicates the direction it's looking to go. I mean, one of the most, and I'll close with this in terms of a response, one of the most kind of dramatic examples, in law you don't really get kind of smoking gun evidence, but when a state issues a stamp that has a guy in a hazmat suit,
with exterminating the largest obstacle is really convincing the world that we are dealing with a situation that nobody else would tolerate the idea of putting Jews in a Nazi German regime. It would not be tolerable. And we have the evidence that shows what Baku's agenda is. It's not a secret. It's very proud of its agenda, quite frankly. And it's supported by Turkey as well. And if you put the two together, you have a massive PR campaign. And that's why I think that, in the quick answer to, one of the largest obstacles are fighting these narratives. And with these narratives out there, it only creates a situation where the actual legal principles can't come to the surface because there's too much noise. We've allowed this noise to take place. And so, and that's how I would answer that. Thank you. Actually, it was very, very thorough and consistent with my assumption is most Armenian positions. But I think, thank you, Garing, it did address a lot of these specific nuances because, we always pose a question, why not Kosovo, why not Kosovo? And it's a lot more nuanced, and also a lot of it is that we didn't do a good job of shaping that narrative. Excellent. Վերջացնելու ենք մի հարցով ու ով ուզում է կարող է մասնակցի պատասխանի հարցին։ Ստե մի 3-4 հատ տարբեր հարցեր կան, իրար հետ եմ հարցերը կապելու, որ ժամանակը քիչ է։ Հարցը պատկանում է Սփյուռքում ոնց են հասկանում Հայաստանի անվտանգության իրավիճակը եւ Հայաստանում ոնց ենք հասկանում այդ իրականությունը, ունտեղ անջատում կա, թե ավելի հասկացությունները իրար հետ մոտիկ են։ Եվ եթե անջատում կա, դա ստեղծում ավելի խնդիրներ թե պրոբլեմներ, եւ ոնց կարող ենք դա լուծենք եւ առաջ գնանք։ Ով ուզում է Ստեփան։ Գուզեի ասել, որ հարցումին ծևագերբումը ինքնիրմով խնդրող ինչպես Սփյուռքում պատկերացնում են ասիգա ադիգա։ Չգա բամը, որ Սփյուռք է ինքնիրմով։ Գա բազմաթիվ Սփյուռքի նահանգներ, Ամերիկա, Ավստրալիա, չեմ գիտեր ուր, Լիբանան, Արևելյան ամերիկյան բաժինը, Արևմտյանը, Ֆրանսան եւ այլն։ Այսինքն հարցը ծևագերբել թե Սփյուռքը ինչպես կմտածի, բան ինքնիրմով արդեն խնդիր է, որտեղ չկա այդպիսի բանը, որ գոյություն ունի։ Սփյուռքը փառմն է, խղացկմն է։ So պետք է գդրել այդ բանը։ Թիվ 2, որովհետեւ գարենաս ճշգրիտ պատասխան տալ, պետք է ուսումնասիրություն ունես։ Այսինքն տվյալ ունենաս, չէ, հարցումներ Ֆրանսա, սեբենք լավ ընդրված 1000 հատ ֆրանսահայ, իրենց կհարցնես, չեմ գիտեր ինչ դասը հարցում, եւ ադոր նույն բանը Ամերիկա եւ այլն եւ ադոր հիման վրա կարելի է պատասխանել այս հարցումը։ Անոնք որ ասdesակ հարցումին կպատասխանեն, հիմնականապես իրենց դպավորությունը կփոխանցեն, որը մեկ փաս չկա, իրենց կարծիքին դագը օդ է։ Ատկուզեի ասել, սո գծավիմ բան ամբարը կարելի չէ պատասխանել ասոր եւ արիտեմ բիդոկտվիմ երկու բան շատ կարճ բան ասելու։ Քանի որ որոշում առնելու ընթացքի մասին խոսք ըրի, գարձել, որ հարցերը գրնաս ցկցկել, զիգզագնել եւ ադիգա բարձրակույն թիվանակիրական խելքի արտահայտություն է, մեծ վտանգ է։ Եղավ դասնամյակներ Ղարաբաղի վերաբերյալ եւ գտեսնենք ինչ է վիճակը։ Այսօր ապահովության ճարտարապետության խնդիրը կա։ Դերմը որոշում պետք է, գարձել որ գրնաս ցկցկել, քիչ մը զիգզագնել, ասոր է թանտիբիլ, անոր է յոլա երտալ, ինչպես կսեն բան, եւ ադիգա բիդի դևե, գարձեմ որ ադիգա բնավ լուծում չէ, չգրծա ասել, որ ուզեցի ճիշտ 10 վայրկյանի մեջ մնալ, եւ վերջին գեդը նորեն որոշում առնելու գործընթացի մասին։
բացահայտ է, որ վերջին 30 տարիներուն ընթացքին շատ ծանր որոշումներ առնված են անձի կողմի, առանց որ հիմքը լա ուսումնասիրություններու, դվյալներու եւ այլն, ընդհանուր առմամբ նահակաղմը, պամը, գտնալալ մեկ երկու շուրջը, Արևմուտքում, ինչպես կսեն, Ամերիկա, Ֆրանսա եւ այլն, գծավիմ նահակաղ Մակրոնը մինագը երբ գարտնա հարցի մասին որոշում չառներ։ Ատկե առաջ, այդ հարցը քննված է մանրամասն արտաքին գործոց նախարարության կողմի, բանակի կողմի, լրտեսական մարմիններու կողմի, մարված է սցենարիոները ստեղծված են եւ թուղթի վրա գհրամցվին նահակաղին եւ ադոր հիման վրա մարդը գորոշի։ Այդ դեսակ բանի պետք է հասնել եւ խուսափիլ որոշումի ընթացքի անձնականացումել, որուն քինը գնա շատ սուղլ եւ շնորհակալ եմ պրոֆեսոր Կոպալյան։ Շատ մերսի։ Ուրիշով կուզեր մասնակցել հարցը պատասխանելուն։ If I could just reconfigure it in English, try to frame the question of whether there's a disconnect between, like for example in the US, how the diaspora perceives the security in Armenia and how the actual security situation is, and is there a disconnect and does that create more problems? Yeah, I think that is there a disconnect? I don't know if I'd put it in terms of disconnect. I think it's a matter of perspective, and I think that's natural. I think that there is a disconnect. There's a difference in perspective that really should be a strength for Armenian national security. And let me explain it like this. There are clearly day-to-day decisions that are being made by people, that have access to information that requires certain decisions that are made on a short-term basis. Then there's kind of these larger national security objectives and understandings, which when you're kind of stuck in the middle of trying to figure out what to do tomorrow or this afternoon or in this meeting or when I get back on the plane, those decisions, these longer-term national security decisions, are better influenced by, I would say, diasporan perspective. And let me say why. The diasporan perspective is, there's no secret. It's a lot more comprehensive of what national security means. I think it's a lot more comprehensive in that it includes the Armenian nation in a more global sense. It includes, and it did include prior to the 2020 war, what the state should be doing from a national security perspective with respect to Armenians in Syria, for example. So I think that that's a healthy perspective to influence national security planning. It's different. Is there a disconnect? Yeah, if you were to sit around at a table, I'm sure there would be great disagreements about what is necessary today or necessary in a few years. But I think we've got to find the mechanism where we can encapsulate those different perspectives towards strengthening a really a national security apparatus, a plan, a system that allows for not only meticulous planning on the day-to-day, but also some of these longer-term strategic goals. Because yes, there might be benefits to taking certain action today with the hopes that it's going to produce some sort of result. But if you think about the long term or you analyze the long term, there could be very significant drawbacks from that. In any democracy, you have the situation where governments change in a democracy. The national security apparatus doesn't necessarily change. You see that in Nerses, you probably speak much more to this than they would know much more than I do. But in large Western countries, you can have the government change. The Pentagon doesn't change. It still has its national security objectives. So how do we bring in a maybe more comprehensive understanding of national security as the foundational element? We have to set those goals, what that means. And I dare say that the disconnect often comes from the fact that from the diaspora, the idea of national security includes all Armenians. And it's an influence that I think is important for the state to consider in its day-to-day decisions.
Excellent point. I just want to kind of wrap up and second that opinion based that you mentioned my work on this. The role of the diaspora in better conceptualizing security leads to a diversified understanding of security as opposed to the tunnel vision that we've had for 30 years. I think that was an excellent point. Շատ լավ շնորհակալ ենք բոլորիդ, որ մասնակցեցիք եւ շատ հարց կա։ Պետք է գրեք հարցը, չեն թողում բանով։ Կարող երևի հետո խոսանք, պլատֆորմ չփոխենք։ So շատ շնորհակալ ենք, մասնակցեցիք բոլորդ, վերջանում է բանը։ Շատ լավ։ Գագաթնաժողովի հարգելի մասնակիցներ, շնորհակալություն քննարկման համար, հիշեցնեմ, որ մի քանի րոպեից կսկսի պանելային հաջորդ քննարկումը, խնդրում ենք բոլոր սրահներից մասնակիցներին միանալ երկրորդ սրահին, որտեղ մի քանի րոպե անց քննարկելու ենք կառուցելով Հայաստան-Սփյուռք տնտեսական համագործակցություն թեմայով քննարկումը։ Մի քանի րոպեից մենք կներկայացնենք խոսնակներին եւ կխնդրենք զբաղեցնել ձեր տեղերը եւ ակտիվ ձեր հարցերը հղել հավելվածի միջոցով։
Հարգելի հայրենակիցներ, խնդրում ենք զբաղեցնել ձեր տեղերը, խնդրում ենք սրահից դուրս հյուրերին եւս միանալ մեզ, մի քանի րոպեից մենք կմեկնարկենք պլանային նախատեսված մեր քննարկումը։ Ladies and gentlemen, please take your seats. Տիկնայք եւ պարոնայք, խնդրում ենք զբաղեցնել ձեր տեղերը։ Հարգելի հյուրեր, գագաթնաժողովի հարգելի մասնակիցներ, մեկնարկում է մեր պանելային թվով 3-րդ քննարկումը։ Հիշեցնեմ, որ քննարկման թեման է կառուցելով Հայաստան-Սփյուռք տնտեսական համագործակցությունը։ Քննարկումը կվարի Լարա Չոլակյանը, խնդրեմ տիկին Չոլակյան, մոտեցեք բեմին։ Քննարկման բանախոսներն են Հովսեն Պատվականյան, Կարեն Զաքարյան, Սամսոն Ավետյան, եւ Դանիել Քյուրքչյան։ Հարգելի մասնակիցներ, ուզում ենք եւս մեկ անգամ հիշեցնել, հարցերը ուղղելու համար կարող եք սկանավորել էկրանի QR կոդը եւ էլեկտրոնային տարբերակով հղել ձեր հարցերը, ինչպես նաեւ այն մասնակիցները, ովքեր ունեն դժվարություններ QR կոդը սկանավորելու հետ կապված կամ նախընտրում են այլ տարբերակով հարցերը ներկայացնել, կարող եք նիստի ընթացքում ձեռք բարձրացնել, սրահի աշխատակիցները կմոտենան ձեզ եւ գրի կառնեն ձեր հարցերը, որոնք մենք կփոխանցենք բանախոսներին եւ մոդերատորին։ Արդյունավետ քննարկում ենք ցանկանում։ Ողջույն, բարև ձեզ, ես Լարա Չոլակյանն եմ, իմ համար մեծ պատիվ է այսօրվա պանելային քննարկումը վարել, որը կկոչվի կառուցելով Հայաստան-Սփյուռք տնտեսական համագործակցությունը։ Ինչպես շատերս գիտենք, այս վերջի 30 տարիներու ընթացքում Սփյուռքը բնածին կերպով ֆինանսական բարերար դեր կատարած է, ավելի բարեգործական օժանդակություն ցուցաբերելով Հայաստանին։ Սփյուռք Հայաստանը հարաբերությունը հիմնական միակողմանի եղած էր, Սփյուռքը տալիս էր եւ Հայաստանը ստանում։ Բայց այս վերջի մի քանի տարիներու ընթացքում զգալի փոփոխություններ նշմարած ենք Սփյուռք-Հայաստան հարաբերություններու հետ կապված։ Ավելի օտարերկրյա բիզնեսներ հիմնված են Հայաստանի մեջ, դուրս են ներդրումներ շատացած են եւ աշխատանքային ցանցեր զարգացած են։ Ասիկա շատ հայտնի երևույթ է, մանավանդ երբ կքննադատենք, որ ավելի քան 500 ստարտափներ ստեղծված են մեր փոքր երկրում շատ կարճ ժամանակահատվածում։ Մեկ խոսքով Սփյուռքը վերածած է ոչ թե միայն դրամական փոխադրումներում կամ փոխանցումներու աղբյուր կամ ֆինանսական բարերար, այլ նաև եղած է ներդրումների, նոր խաղապարների եւ հմուտությունների միջնորդ, որը կօգնի ուժեղացնել նորարարություններ։ Սակայն չենք կրնար ուրանալ կամ ժխտել, որ Հայաստանը մաս կկազմի մի էկոսիստեմի, որը ունի ռեսուրսների պակաս կամ նաև պաշտպանության պակաս, ելներով իրեն աշխարհագրական թիրքը
եւ զանազան ճգնաժամերը։ Այս պանելային քննարկման նպատակն է պատասխանել հարցեր մեր ներկա եւ ապագա Հայաստան-Սփյուռք համագործակցության հետ կապված, քննադատել որոշ քաղաց թասեր, ընդգծել նաեւ ներկա շուկան եւ միջավայրի պայմանները եւ բացահայտել գարիքները, որ կարող են ապահովել կամ զարգացնել անվտանգ եւ գայուն ներդրումներ, բիզնեսներ եւ համագործակցություններ։ Մեր քննարկումի ընթացքում կանդրադառնանք նաեւ նոր ծրագիրներ եւ ֆինանսական աղբյուրներ։ Սիրելի հանդիսատեսներ, ինչպես նշվեց, կխրախուսվի հարցումներ ուղարկել slido.com-ի հետ կապված, պիտի խնդրեմ գազագիրբիչները, որ անընդհատ ցույց տան այս QR կոդը, որ օգտագործեք եւ ամաման օգնեք մեզ, որ հետաքրքիր քննարկում ունենանք։ Եվ այսպես, մեծ ուրախությամբ ձեզ կներկայացեմ մի շարք գիտակից, օրինագելի եւ փայլուն մասնակիցներ։ Իմ գողքս գտնվում է Հովսեփ Պատվականյան, Invest in Armenia-ի հիմնադիր եւ գործադիր տնօրեն, նաեւ EBRD-ի եւ Հայաստանի ներդրումային խորհրդի ղեկավար։ Շնորհակալություն Հովսեփ։ Գարեն Զաքարյանը, Finarm, ֆինանսական շուկայի մասնակիցների ասոցիացիայի գործադիր տնօրեն։ Շնորհակալություն Գարեն ջան։ Սամսոն Ավետյան, Samsung Հայաստանի Angel Investor Club-ի եւ Crowd Venture-ների համահիմնադիր եւ փոխնախագահ, նաեւ քրող եւ հեղինակ Armenia's Economy the Next 25 Years։ Շնորհակալ եմ Samsung։ Եվ Ֆրանսիային ժամանած բարոն Դանիել Գուրջյան, Ֆրանսա հայերի խորհրդի նախագահ, նաեւ Ֆրանսիայի եւ Հայաստանի Grand Thornton գազագերբության պատվավոր նախագահ։ Շնորհակալություն, պարոն Դանիել։ Ուրեմն սկսեցինք, մենք բոլորս հանդիպել ենք, քննարկած ենք մի քանի շարք հարցեր, որ կուզենանք անդրադառնալ այսօր։ Որոշ հարցեր կան, որ մենք ունենք, որ արդեն ամեն մեկս յուրաքանչյուրս կպատասխանի հերթականությամբ, իր փորձը ցերբերելով եւ ցուցադրելով, հետո արդեն իհարկե կսպասենք ձեր հարցումներին։ Առաջինը Հայաստանը գաղված է օտարերկրյա ուղիղ ներդրումների, կամ ասում են foreign direct investment, բայց անհատներ կամ բիզնեսներ ներդրում անելու մտավախություններ կարող են ունենալ, ելնելով երկրի իրավիճակից։ Վերջերս տեսանք ինչպես արհեստական պայմաններ օգնեցին, որ ռուսական բիզնեսները մտնեն մեր Հայաստանի շուկան։ Եվ դա արդյունքն է Ռուսաստան-Ուկրաինայի պատերազմի պատճառով։ Բայց ինչ մտածված գործոններ կամ ֆակտորներ մեզ պետք են, որ ավելի գայուն պայմաններ ունենանք, որ ավելի ներդրումներ հաստատվին Սփյուռքից կամ օտար ազգերից։ Սկսենք Հովսեփով։ Կարծեմ ձեր կողքը պետք է չկա։ It's okay. Shnorakalutsun, thank you very much, everyone, for being here. And it will be my pleasure to join the panel and to share the experience that we've had through Invest in Armenia and through Investment Council of Armenia. Referring to Laura's point, I would rephrase it, and instead of stipulating it as artificial conditions for the other businesses to turn to Armenia, rather than external conditions that helped those businesses to see the objective reality and the objective ecosystem Armenia has to offer. When it comes to Armenia's access to markets, it's one of the few countries in the region where doing business will allow you the access to the Eurasian Economic Union countries and their markets, but at the same time, access to the European Union markets. And that's how Armenia should position itself. And that's how it positions itself for the past several years. Because it's very hard to find a country that has both good relations with the European Union and Eurasian Economic Union, on the other hand, has the border with Iran and good relations with the Gulf countries in the Arab world. The second factor should be the tax system and how much
each business will pay to be in Armenia and how painful it will be to move their business here. When it comes to Armenia, it's very easy to register business here. It takes up to 20 minutes to register a business in Armenia. It doesn't require any minimum capital requirement. And when it comes to the taxation, our taxation system is quite flexible. Why many IT companies prefer Armenia? Because all these factors are pretty much in line. They can move here with their small teams, up to 30 people, and be fully tax exempt, and pay lower income tax, personal income tax of 10%. They can move their full offices with 50 plus people to Armenia, and then they will be reimbursed their personal income tax up to 50% of those. So many more factors like this makes Armenia stand out in the region. And that's why many companies have started to look towards Armenia as the reference point to enter larger markets, both the European Union markets and the Eurasian Economic Union markets, but also to feel safe here when it comes to taxation, to feel safe here when it comes to the registration of business. But most importantly, what we need to focus on furthermore is to keep them in the country, to make sure that they continue to feel happy, satisfied in the conditions they operate in, and to increase their flow of investments. This will be just a short remark of how we feel through our experience, what's going on in Armenia right now. Շնորհակալություն։ Լեզուն հայերեն ասենք կամ պարիտետը պահենք, հայերենով խոսեմ։ Բայց կարող ենք պարիտետը պահել, մի մասը անգլերեն, մի մասը հայերեն, որ ոչ մեկ ինչ ներկայացնեն։ Իմ համար շատ པարզ բանաձև կա ներդրումներ ներգրավելու, լինի դա ներքին ներդրումներ կամ արտաքին։ Իհարկե այս բանաձևը շատ ավելի ակտուալ արտաքին ներդրողների դեպքում։ Ընդհանրապես պետք է ապահովել շատ հարմարավետ պայմաններ, այդ հարմարավետը ընդգծված կանդրադառնամ հետո դրան թե դա ինչ է նշանակում, հարմարավետ պայմաններ ներդրողների համար։ Իսկ ինչ է նշանակում հարմարավետ։ Հարմարավետ նշանակում է, որ մարդկանց համար առանց լրացուցիչ ջանքեր գործադրելու մեխանիզմ է ապահովում, որպեսզի կարողանա Հայաստանում բիզնես անել եւ փող աշխատել։ Առանց լրացուցիչ ջանքերու ենթադրում է, որ այն ինչին իրան սովոր է զարգացած երկրներում, կլինի Եվրոմիության երկրներ, կլինի Միացյալ Նահանգները, նմանատիպ կարգավորումներ կան նաև քո երկրում։ Եվ ամեն ինչը շատ պարզ ու հասկանալի է։ Այսինքն, եթե ինչ-որ մի բան գրված է օրենքում, դա հենց այդպես էլ կիրառվում է։ Եթե մենք այսպիսի մեխանիզմներ կարողանանք ունենալ, դա ամենալավ պայմաններն է ստեղծելու ներդրումների համար։ Եվ ինչպես Հովսեփը նշեց, մենք Հայաստանում արդեն բավական լավ աշխատանք կատարված է այդ ուղղությամբ եւ կարգավորումների զգալի մասը արդեն համապատասխանում են այդ պահանջներին, չնայած մենք դեռ այստեղ աշխատանք ունենք անելու։ Եվ այս մասով կարծում եմ ամփոփելով այս առաջի հատվածի մտքերը, որ շատ կարևոր է լինելու, որպեսզի պետությունը ցուցադրաբար ներկայացնի իր հանձնառությունը, որ պատրաստ է աջակցել ներդրողներին, դա մի քանի ուղղությամբ կարող է տեղի ունենալ։ Առաջինը, որ ստեղծված են համապատասխան ենթակառուցվածքներ, որը պետության կողմից երաշխավորված է, եւ այդ ներդրումները կատարվում են շատ պարզ, հեշտ եւ ժամանակակից տեխնոլոգիաների օգտագործմամբ։ Այսինքն դու չես կարող երիտասարդ սերնդին, որը սովոր է սոցիալական կյանքերում անցկացնել իր արթուն ժամանակահատվածի մեծ մասը, ստիպել, որ պետք է ինչ-որ փաստաթղթեր ստորագրելու համար ինչ-որ իրավական ընթացակարգեր անցնի եւ այլն։ Ամեն ինչը պետք է կատարվի սմարթֆոնի, էկրանի եւ կամերայի օգնությամբ։ Եվ այստեղ մենք այդ համապատասխան ճանապարհի ենք։ Այն ոլորտերում, որտեղ որ իրականացվել են, դրանք հաջողությամբ կիրառվում են, բայց որոշ տեղերում մենք այդ ճանապարհին ենք, կարծում դրա մասին դեռ կխոսենք։ Շնորհակալություն։ Շարունակում ենք։ Շատ լավ, շնորհակալություն Լարա, շնորհակալություն կազմակերպիչներին։ Շատ կարևոր թեմա է կարծում իհարկե եւ այն խնդիրները, որ Հայաստանը ունի ռիսկային առումով բավականին անդրադառնում են նաեւ ներդրումների վրա։ Ներդրումները ամենազգայուն, ասենց ասեմ, տնտեսական ցուցանիշներից են, այսինքն երբ որ ինչ-որ խնդիր է տեղի ունենում, ներդրումներն են առաջի հերթին դա զգում իրանց վրա։
Մենք երբ որ մի հատ ուսումնասիրություն էինք արել մոտավորապես մի տարի առաջ, հենց այս թեմայով ներդրումների հետ կապված։ Ու սենց ասեմ, որ կարգավորումների առումով Հայաստանը գտնվում է բավական լավ դիրքերում, այսինքն մենք շատ տեղերում չենք զիջում, նաև Հովսեփի եւ ներդրումային խորհրդի հետ կապված իրենց աշխատանքների հետ կապված։ Մեր մոտ ավելի շատ խնդիր է, ես կասեի, երկու մասի կարանք բաժանենք։ Առաջին խնդիրը այն է, որ մենք ծախսերի առումով, որպես ասենք cost competitiveness-ը անգլերենով ասեմ, բավականին ցածր է։ Այսինքն այստեղ մենք բավական մեծ գործ ունենք անելու Հայաստանը իր ռիսկերի հետ կապված եւ իր ծախսերի հետ կապված, երբ որ դու այստեղ բիզնես ես անում, առանձնապես տենց մրցունակ չի։ Եվ այդ առումով պետք է աշխատանք արվի տարբեր ուղղություններով, թե օրինակ արտադրությունը մեր մոտ շատ սպառողական տնտեսություն է, Հայաստանը արտադրությունը շատ քիչ է եւ խնայողության մակարդակն է բավականին ցածր։ Եթե մեր մոտ այտենց է իրավիճակը, ուրեմն պետք է աշխատել ավելի շատ արժեք ստեղծելու վրա։ Եվ արժեք ստեղծելը արդեն գալիս է անդրադառնում է գիտության մեջ ներդրում, կրթության մեջ ներդրումներ, որ դու ավելի շատ արժեք ստեղծես, այտենց մրցակցես։ Հիմա այդ առումով բավական մեծ գործ է արվել ներդրումների հետ կապված եւ կրթության հետ կապված այս տարիների ընթացքում, որը շատ-շատ կարեւոր է։ Ուղղակի խնդիրը այն է, որ դա կարող է տևի մի քանի տարի, մինչեւ մենք դրա արդյունքները տեսնենք։ Եվ ծախսերի առումով ես կասեի, որ այդ առումով թե մեր փոխարժեքի հետ կապված այդ ամեն ինչը ազդում է նաև ծախսերի մակարդակի վրա։ Անհաղթահարելի խնդիրներ իհարկե չկան, կան երկրներ, որոնք նույն իրավիճակում ոնց որ մենք ենք եղել, հասել են շատ լավ արդյունքների, բայց պետք է նաև գիտակցել եւ այդ մի քանի տնտեսական ցուցանիշները, որոնք նշվեցին։ Շնորհակալություն։ Yeah. All the story is to explain to people that Armenia is the place to be, is the place to invest, and Armenia not only as a domestic country, but as a hub, as a regional hub, open to Central Asia and to Middle East. So the narrative is a bit long, is a bit complex, but it is what we need to achieve. To begin with, two basic statements. Doing business is risky. If you are risk adverse, it's better not to do business. The second statement is that, in fact, by the time being, there are very few places, very few countries where the business is safe. Is it safer to do business in the Middle East? Is it safer to do business in Mexico, in Argentina, in Brasilia? No. So we need to develop narratives to convince people to come and invest in Armenia. Since I'm an entrepreneur, I'm going to state and to quote practical steps and practical narratives. The first one is that we can demonstrate that since the 44 days war, none of the major foreign investors have left Armenia. They are still there. And they are still investing, and they are still exporting from Armenia in the region. Second narrative is that recently, quite a lot of young Russian companies have come to Armenia, and I guess that most of them will remain in Armenia even after the end of the war between Russia and Ukraine. So why not? Other foreigners should not come to Armenia. It's the most recent experience, those Russian IT companies. The third narrative is that we should convince entrepreneurs that they should protect their data in Armenia. And it is quite possible to protect the data in Armenia because if the risk of September becomes one day a reality, entrepreneurs have to react and to escape with their data. So they need to have an escape plan to safeguard their data and their people. And lastly, most of the countries, and especially France, a country I well know,
have insurance policies which protect their investment abroad, and especially in risky countries. So with all those four narratives, very practical narratives, I think that we should convince entrepreneurs to come invest in Armenia and to remain in Armenia. Շնորհակալություն։ Ընթացքը արդեն ես կնկատեմ, որ հարցեր արդեն ինձ գուղարկվի գոր եւ հետաքրքիր որտեղ շատ հարցեր կան, որ համահունչ է մեր արդեն պատրաստված հարցերին։ Հետևյալը պիտի հարցնեմ։ Հիմնական Հայաստանը ունի հրաշալի եւ հզոր գլոբալ ցանց, հա, այսպես ավելի քան 100 երկրներից միլիոնավոր ժողովուրդ, որ ունի մերձավորություն, affinity այս երկրի հետ, որը սպյուրքն է։ Քիչ առաջ պարոն Աստուրյան, Ստեփան Աստուրյանը ասել որ սպյուրքը տարբեր նշանակություն ունի, ես այստեղ կուզեմ պարզապես բացահայտել, որ սպյուրք ժողովուրդը, որ թրսում է, որ ունի մերձավորություն այս երկրի հետ։ Ու դա հզոր արդեն ինչ որ ներուժ է։ IOM կազմակերպությունը նշած է իրան ինչ որ քրքույկի մեջ, որ կառավարություններ եւ ինչ որ պետություններ պետք է անպայման օգտագործեն իրենց սպյուրքը ոչ թե իբրև գործված տաղանդ, այլ իբրև հաստատված ակտիվներ, established assets։ Հիմա քալով այս հարցին, ինչ նախաձեռնություններ պետք է Հայաստանը գադարի, որ այս լծակները օգտագործի եւ ներգրավի սպյուրքին, եւ հակառակս, միգուցե պարոն Դանիել դուք կնաք պատասխանել հաջորդը, այլ հետ կապված սպյուրքը ինչ կրնա անել, որ մոբիլիզացնի իրեն ակտիվները, իրեն ասետները։ Այստեղ մի հատ հարց կար, այդպես որ տալիս է, ինչ է տալիս Հայաստանը սպյուրքին, բայց կարծեմ այս ընդհանուր հարցի շուրջ կարակ պատասխանել։ Այս անգամ եկեք սկսենք պարոն Դանիել Քյուրքյանից։ Պարոն Դանիել, պատրաստ եք հարցին պատասխանելու։ Again, I'll try to be practical in my answers. I think that diaspora on the one hand and Armenia on its hand should have specific practical organizations. And as far as diaspora is concerned, we should promote the doing business in Armenia by creating structures, organizations, associations to gather the entrepreneurs in our respective countries so that they can exchange their experience, they can encourage newcomers to invest in Armenia, and they can, so that they can also take advantage of their failures, because we always learn from the failures. These kind of organizations do already exist in the major countries I know, in the United States, in France, and that works. And they should have a link with what Armenia should also organize. Armenia should organize spots to gather the foreign investors in the country, Chambre de Commerce, associations of entrepreneurs, foreign enterprises in Armenia. And there are also these kind of associations do already exist. And they should work with the embassies and with the Armenian government so that the investment, it becomes natural, becomes very, very easy. On the top of that, there is something that we have not already considered, but that the Jewish community has implemented, is to try to find the link between the different organizations, between the different diaspora organizations, especially in terms of economic matters. The Jewish have the Worldwide Jewish Congress. Why not have the Armenian Worldwide Congress, which could help economic organization to liaise and to be more effective together? As another practical step, we should also imagine organizing economic forums between our respective diaspora and Armenia, and that is what we try to do in France. We were partner in the organization of a forum which should have taken place
2 days ago. It was on the 26th of October, but due to the events of September, we have decided to postpone the organization, and which should now take place in February. And the idea of such forums is to match our diaspora investors, diaspora businessmen with Armenian project holders, Armenian startups, entrepreneurs, so that they come together and they decide to invest together and to grow the business in Armenia. So those are practical steps, and at the end of the day, based on our experience, I think that it's not so difficult to do and to have great achievements. Yeah, so I have a good friend that's also one of the panel speakers here, and she basically put this in such format that the relationship between the diaspora and Armenia needs to mature. And I think that's a good quote, and maturity meaning that it has to be sustainable for the long run. And I kind of tried thinking about how to decompose this sustainability. In my kind of perception, this sustainability needs to be based on value add, how much value addition is there and how it is shared. So value add meaning that you usually measure this in profits and dollars on investment, right? And in this case, there need to be tools, and I think there will be a couple of tools that that is going to be talked about today, but these tools need to be used, there needs to be mutual value creation, and this value creation needs to be shared as well. Another thing I kind of thought about sustainability was, well, sustainability is not only value add and kind of profits and dollars. Sustainability is also about aligned interests. It's about transparency. It's about fiduciary duty when it comes to investments. It's about all of these things, integrity and transparency that need to be in place as well. So in my opinion, any diaspora relations with regard to economics needs to have these couple of factors that I mentioned. Thank you. Ես ավանդույթը պահեմ հայերենով խոսեմ։ Ես հիմա ներկայացնում եմ ֆինանսական շուկայի ոլորտը եւ այդ ֆինանսական շուկայի մասնակիցների ասոցիացիայի տնօրենն եմ։ Իսկ դրանից առաջ երկար տարիներ եղել եմ Հայաստանում ֆոնդային բորսայի փոխտնօրենը, որը որոշակի տևական ժամանակ նաեւ NASDAQ-ի համակարգում էր ու այնտեղ senior managing director-ը, այսինքն այդ համակարգը ասենց ամբողջությամբ ներսից գիտեմ։ Ու շատ կարևոր եմ համարում, որ Հայաստանում եւ Սփյուռքի հարաբերության մեջ օգտագործվեն այդ կապիտալի շուկայի գործիքները եւ այս մասով մի քանի բաներ կան, գործողություններ կան, որոնք կարծում ենք, որ պետքա անպայման իրականացվեն եւ մենք լուրջ հիմա ջանքեր ու ռեսուրսներ ենք դնում դա իրականացնելու համար, չնայած դրա ոչ ուղղակի, ոչ անուղղակիորեն, այսպես ամիջապես ֆինանսական տնտեսական էֆեկտներ մեր վրա չենք ունենալու։ Խոսքը կապիտալի շուկայի գործիքները կիրառելով Սփյուռքից հնարավոր ներդրումներ ներգրավելու մեխանիզմի մասին է։ Մարքեթինգային անունը իր diaspora bonds-ը, Սփյուռքի պարտատոմսեր, ինձ ավելի շատ դուր է գալիս հայքի պարտատոմսեր ասել է, որովհետև դրա նպատակը լինելու է ունենալ շատ հստակ այն առաջին հարցին պատասխանեցել ասացի, որ ներդրումներ ներգրավել համար պետք է կարևոր պայմանը հարմարավետությունն է։ Այսինքն պետք է ներդրողներին տալ շատ հարմարավետ, իրենց համար շատ հասկանալի եւ առանց լիացուցիչ ջանքեր չպահանջող մեխանիզմ, որով իրանք կարող են 1-2 քլիկով ներդրում կատարել Հայաստանում։ Ինչպես է դա աշխատում։ Իմիջիայից ասեմ, որ այդ ոլորտը պետական ֆինանսների եւ այլն բավական զարգացած է Հայաստանում եւ Հայաստանը այս պահին ունի 1 միլիարդ 750 միլիոն դոլարի թողարկած եվրոբոնդեր, այսինքն արտարժութային պարտատոմսեր ունի թողարկած, միջազգային ֆինանսական շուկաներում շատ վստահում հավատում են Հայաստանի պետությանը, Հայաստանը արդեն բարեհաջող նաև մարել է նախկինում թողարկած պարտատոմսեր եւ այս առումով մենք բավականին լավ դիրքերում ենք միջազգային շուկայում եւ եթե խնդիրը նրանում է թե Հայաստանում որևէ պրոյեկտ ֆինանսավորելու համար ֆինանսավորում է պետք, ապա ես դες հավատացնում եմ Հայաստանը կգտնի այդ աղբյուրները, ոնց այդ ֆինանսավորումը ներգրավի։ Ամբողջ հարցը նրանում է թե երբ քեզ պետք է գա այդ ֆինանսավորումը եւ ինչի համար,
եւ արդյոք այդ երբ եւ ինչի համար ֆինանսավորումը երբ որ պետք է գա, այս ստանդարտ գործող մեխանիզմները դրա համար աշխատում են։ Օրինակ, երբ որ եթե պատերազմական իրավիճակում երկիրը նորից փորձի թողարկել Եվրոպա արտատոմսեր, ապա այնպիսի բարձր եկամտաբերություններ կլինի դրա համար, որ հետո երկիրը տասնամյակներով չի կարողանա դրա տակից դուրս գա, որովհետև արդեն բոլորը սովորացել լինելու, որ այսպիսի երկիրը օրինակ պիտի պարտատոմսեր թողարկի եւ ներգրավի այսքան բարձր եկամտաբերության։ Դրանից ցածրը արդեն նշանակում է, որ այդ երկրին ֆինանսավորում չեն տա։ Երկրորդը այդ ստանդարտ ֆինանսական գործիքների ներդրողների շրջանակն է։ Իրանք սովորաբար ընտրում են ավելի հանգիստ երկրներ, որտեղ ռիսկերը այդքան շատ չեն, կամ եթե ռիսկերը կան, ապա կառավարելի եւ հասկանալի են, եւ ցանկացած քրիտիկական իրավիճակում այդ գումարները դուրս են հոսում։ Այսինքն դուք պատկերացրեք, դուք ունեք ֆինանսական միջոցների կարիք եւ այդ պահին ձեր հին պարտատերերը մտնում են շուկա եւ նետում են, այսպես ասած, այդ պարտատոմսերը, վաճառում են ինչ գնով է լինի, որպեսզի շուկայից դուրս գան։ Պարզա, որ սա կրկնակ էֆեկտ է տալու եւ շատ բարդացնելու է քո համար ֆինանսավորում ներգրավելը։ Ես այսպեսի օրինակ եմ սովորաբար բերում, որ պատկերացրեք, ասենք տունը հրդեհ է ընկել եւ այն մարդիկ, ովքեր այդ տանը ինչ-որ ապրանքներ ունեն, որոնք տվել են ժամանակավոր, գալու են, վազելու են այդ ապրանքները հանեն տնից, որ իրանց ապրանքը տան հետ չվարվի։ Իրանց մեծ հաշվով չի տալչում տունը կվարվի թե չի կմնա, բայց այդ ապրանքն է կարևոր իրանց համար։ Եվ լրիվ բոլորովին ուրիշ է այդ տան տիրոջ վարքագիծը, որը վազելու է գա այդ առաջին հերթին հանգցնի եւ եթե տեսնում է, որ տանիքը փլվելու վրա է, գալու է միսիոն էլ ավելացնի, հասկանալով, որ իհարկե ռիսկեր կա, որ տանիքը այսպես տեմպես կարող է փլվել, բայց ինքը ջանքեր է գործադրելու այդ տարիքը փրկելու համար։ Այսինքն վարքագիծը բոլորովին այլ է, եւ մենք պետք է ստեղծենք մեխանիզմներ, որպեսզի այս երկրի ապագայով շահագրգիռ ռուսարտացավ մարդկանց ներդրումները ավելի շատ ներգրավենք։ Այսինքն խնդիրը փողի մեջ չի։ Ինչպես արդեն ասացի, Հայաստանը խնդիր չունի ֆինանսական միջազգային շուկաներից ներդրումներ ներգրավելու, ամբողջ հարցը նրանում է, թե երբ մեզ այդ ներդրումները կարիք ունենանք եւ ինչի համար կունենանք, պաշտպանության համար, այլ կարևոր ռազմական եւ ոչ այդքան ռազմական ենթակառուցվածքներ ստեղծելու համար, որի դեպքում կարող է որոշակի իրավիճակներում միջազգային ներդրումները այդքան տրամադրված չլինեն այդ միջոցները տրամադրել։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ ինչ-որ մի բան անելուց առաջ ուսումնասիրես, թե ընդհանրապես այդպիսի բան ինչ-որ մեկ արել է, թե չի արել, որոնք են եղել հաջողության դեպքերը, եթե ինչ-որ մեկն էլ այդքան հաջողակ չի եղել, ապա ինչն է եղել սխալ։ Բավականին այդպես մանրամասն ուսումնասիրություն ենք արել եւ այդտեղից երկու երկիր կա, որ հաջողություն ունեն ավելի Հնդկաստանն եւ իհարկե Իսրայելը, եւ եղել են բազմաթիվ երկրներ, ովքեր որտեղ փորձ են արել էլի այտենց Թուրքին ներգրավել, ուղղակի այս կամ այն պատճառով բավարար հաջողություն չեն ունեցել։ Ինձ համար մեկ բան կա, հենց ունիվերսալ բացատրություն կա բոլոր ոչ հաջողած դեպքերի, դրանք բավարար չափով պատրաստված չլինելն է։ Ես նաև sense ներքի մի ինֆորմացիա տամ, որ մենք մեր հայ սփյուռքահայերի հայերի միջոցով, որոնց network-ը եւ կապերը ֆանտաստիկ են ուղղակի, մենք այդ կապի ենք դուրս եկել Իսրայելի բոնդերի CFO-ի հետ, իր հետ մոտ 2 ժամ այտենց ոչ հրապարակային զրույց ենք ունեցել, բազմաթիվ ինսայթներ ենք իմացել, իրանք ոնց են արել, որ տեղերում են մի փոքր սայթակել հետ ուղղել, ինչպես պետք է անենք, որ իրենց տիպուս խաները չկրկնենք, ոնց անենք, որ շատ ավելի արագ լինի մեր մոտ։ Եվ ինքը այդ հանդիպումից հետո իր ընկերոջը, որ հետո պարզվեց մեր ընդհանուր ընկերոջը տեսանոթն է, ասել էր, որ ես իհարկե շատ հաջողորեն զարմացած եմ ու հիացած եմ ձեր թիմի պատրաստվածության, որովհետև 22 տարի ինքը այդ կազմակերպությունում աշխատում, ասում է ինձ տասնյակ, բան չգիտեմ, մի քանի տասնյակ տարբեր երկրներից մարդիկ են դիմել, խնդրել, որ կիսվենք մեր փորձով, ասում է երբևէ այսպիսի պատրաստվածություն չի եղել, որ մարդիկ հասկանան, թե ինչի մասին են խոսում, տնային աշխատանք արած գան, կոնկրետ հարցեր տան, նույնիսկ այնպիսի հարցեր, որ ստիպված են մեկ-մեկ ասել, որ կներեք դարեցրեն գաղտնիքը, դա ձեր հետ չենք բացի։ Այնուամենայնիվ, այս պրոյեկտի հաջողության գաղտնիքը լավ պատրաստվելն է։ Եվ նաև ինչով է տարբերվում նա սովորական պարտատոմսերից, որոնք այսօր Հայաստանի Հանրապետություն թողարկում են։ Նախ
կրկիների շեշտեմ, հարմարավետությունը։ Այսինքն որպեսզի օրինակ Միացյալ Նահանգներում ապրող մեր հայրենակցի համար հարմարավետ լինի այդ պարտատոմսը առնելու, պետք է իր համար հասկանալի օրենսդրությամբ դա թողարկած լինի։ Իսրայելը ժամանակին այդպես է մտածել, որ գնացել է ու թողարկել է դա Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այսինքն ենթադրվում է, որ այս պարտատոմսերը կթողարկվեն Միացյալ Նահանգներում, ամերիկյան օրենսդրության տակ, կգրանցվեն Securities and Exchange Commission-ում, ծառայությունները կմատուցվեն Ամերիկայում լիցենզավորված ներդրումային ընկերությունների կողմից, այսինքն բացարձակ հարմարավետ միջավայր կստեղծվի, որպեսզի Ամերիկայում ապրող մարդը որևէ լրացուցիչ որոշում կայացնելու կարիք չունենա, այսինքն ինքը ստանդարտ ոնց որ առնում է ցանկացած այլ բոնդ կամ ցանկացած այլ բաժնետոմս, նույն ընթացակարգերով ինքը որոշում կայացնելու, առնի Հայաստանի պարտատոմսերը թե չառնի, եւ ամենայն հավանականությամբ դա լինելու է շատ հեշտացված եւ այդ application-ներով, այսինքն մի քանի քլիկներով բավարարելու, որպեսզի այդ ներդրումը կատարի։ Երկրորդը՝ ի տարբերություն այդ եվրոբոնդերի, որտեղ նվազագույն ներդրման շեմը $200,000-ն է, այստեղ հնարավոր կլինի շատ ավելի փոքր գումարներով։ Իհարկե վերջնական որոշում չկա, թե ինչպեսին կլինի դիզայնը, բայց որևէ խնդիր չկա, օրինակ լինի նվազագույն շեմը $100 կամ $1,000, չգիտեմ։ Այսինքն շատ ավելի փոքր գումարներով ավելի շատ մարդկանց ներգրավելու խնդիրն է։ Հաջորդ առանձնահատկությունն է, որ մենք, ինչպես Լարան նշեց այդ բացման խոսքում, սովորած Սփյուռքը դիտել Հայաստանի միայն որպես բարեգործության օբյեկտ, որ անընդհատ պետք է գումարներ տրամադրել, ընդ որում անվերադարձ տալիս ես, հետո հաջորդ տարի էլ ես տալիս, հետո էլ ես տալիս, հետո 4-րդ տարին ասում ես, բայց էլ չես տալիս։ Այդպիսի փորձեր կան, որովհետև համայնքական հիմնադրամի փորձները, գիտեք, մենք պետք է շատ ազնիվ խոսենք իրար հետ, որ ասենք այդ նվիրաբերությունների խոստումների մի մասը ուղղակի հետո չի կատարվում։ Այսինքն ասում են վազող տողում երևում անունը, հետո այդ աշխատակիցները զանգում են, ասում են շատ շնորհակալ ենք, որ դուք խոստումը տվել եք, խնդրեմ բարեհաճեք կատարել, բայց մի մասը չի էլ կատարում, այսինքն ստացավ իր PR-ը, իր գովասանքը ստացավ եւ վերջ։ Այսինքն մենք պետք է ունենանք մեխանիզմներ, որտեղ այս ավելորդ խոսակցությունները մաքրված են լինելու եւ շատ հստակ է լինելու, արել ես կամ չես արել, եթե արել ես կբացես քո հեռախոս application-ում ցույց կտաս, որ ասեմ, չգիտեմ, օրինակ $50,000 Հայաստանում բոնդ ունես եւ դա անուղղակիորեն նպաստել է շատ կարեւոր օրինակ պրոյեկտի ֆինանսավորմանը։ Եվ սրանով լրացնելով սա, պետք է ասեմ, որ օրինակ այդ գումարները անվերադարձ չեն։ Այսինքն չգիտեմ, 3 տարով կլինի, 5 տարով կլինի, այդ գումարը ձեզ վերադարձվելու է, վերադարձվելու է նաև որոշակի եկամտաբերությամբ, այսինքն դուք, այսպես ասած, բարեգործություն անելով, նպաստելով Հայաստանի տնտեսության աշխուժացմանը, կարևոր ենթակառուցվածքների կառուցմանը, ոչ միայն ձեր գումարը անվերադարձ չեք տալիս, հետ եք ստանալու, այլ նաև որոշակի եկամուտ եք ստանալու դրանից, եւ այստեղ այս win-win, ասենք հաղթանակ տարբերակն է, այսինքն դուք համ նպաստում եք երկրի զարգացմանը, համ էլ նաև կարողանում եք գումար աշխատել դրանով։ Այս թեմայով մենք շատ պետք է խոսենք, կարծում եմ։ Մենք հենց դեռ այս ճանապարհի ահագին աշխատանք արել ենք նախապատրաստական, եւ ձեզ պետք է ասեմ, որ մենք նաև շատ քննարկումներ ունենք այս վերջերս ակտիվացած Հայաստանի տարբեր պետական մարմինների ներգրաված եւ վերջին մեր հանդիպման արդյունքը եղավ նա, որ կառավարությունից պետք է ստանանք հանձնարարական արդեն կոնկրետ գործողությունների քայլեր մշակելու, որպեսզի պարզ լինի, թե օրինակ այս պարտատոմսերը թողարկելու համար ինչ քայլեր են պետք իրականացնել, որպեսզի արդեն որոշումը կայացվի եւ գնանք այդ քայլին։ Մի խոսքով մենք այս մասով դեռ բավական, կարծում եմ, խոսակցություններ ունենալու ենք։ Ես անձամբ հավատացած եմ, որ սա շատ կարևոր նախաձեռնություն է լինելու։ Եվ դա, ելի կրկնեմ, փողի մասին չի։ Մենք պետք է կարողանանք ներգրավել մեր աշխարհասփյուռ հայությանը, Հայաստանը, որպեսզի մարդիկ տնտեսապես շահագրգռված լինեն, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ծաղկի, բարգավաճի եւ հարուստ լինի։ Եվ այս մեխանիզմը նաեւ հնարավորություն է տալու, վերջին ամփոփեմ, հնարավորություն է տալու, որովհետեւ երբ որ դուք մեխանիզմ եք ստեղծում, որ պետությանը վստահելով եւ պետության ստեղծած մեխանիզմներին վստահելով, որոնք միջազգային մեխանիզմներ են, այսինքն պետությունից շատ կախված չեն, լինելու են ամերիկյան պետության վերահսկողության ներքո, լինելու է շատ վստահելի մարդկանցից բաղկացած խորհուրդ, որ այդ բոլոր մեխանիզմները վերահսկելու է։ Եվ եթե մենք այսպիսի մեխանիզմ ենք ստեղծում, որը թույլ է տալու ներդրումներ ներգրավել Հայաստան, այստեղ կարող են ստեղծվել լրացուցիչ զուգահեռ մեխանիզմներ, որոնք կարող են նաև մասնավոր ներդրումների հոսք ապահովել։ Այսինքն պետությունը այստեղ առաջնային այդպես քայլողի դեր է կատարելու, տրորելու է ճանապարհը, որով հետո մենք պետք է բազմաթիվ այլ մեխանիզմներ ունենանք Սփյուռքից դեպի Հայաստան ֆինանսական հոսքեր եւ ներդրումներ բերելու տեսանկյունից։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։ Եկեք այս մեկը հայերեն ձևակերպեմ, կփորձեմ կարճ լինել։ Երբ մենք խոսում ենք Սփյուռք Հայաստան ինստիտուցիոնալ կապի մասին, մենք մեր կազմակերպությունով փորձեցինք քարտեզագրել խնդիր, բայց ոչ միայն բարձրաձայնենք խնդիր, այլ նաև տանք լուծում։ Առաջին խնդիրը նա էր, երբ խոսում ենք Սփյուռքի ներկայացուցիչների հետ, բոլորը ասում են, մենք ուզում ենք Հայաստանում ներդրում անել, բայց ժամանակ չունենք ինքներս գալ, ինքներս այդ ամենով զբաղվել, մեզ տվեք նախագծեր, մեզ տվեք պրոյեկտներ, որպեսզի այս պրոյեկտներում մենք պատրաստի պրոյեկտներում, որոնք ստուգվել են, որոնք վեթինգ են անցել, որ մենք ներդրում կատարենք։ Ըստ այդմ ստեղծվեց investin.am պլատֆորմը, որտեղ կարող եք տեսնել տարբեր պրոջեկտներ, որտեղ կարող եք ներդրում կատարել, որոնք արդեն անցել են վեթինգ, որոնք անցել են feasibility check-եր, որոնք մեծ մասամբ գործող բիզնեսներ են, որոնք ընդլայնվելու կարիք ունեն եւ ֆինանս են փնտրում։ Այնտեղ կարող եք տեսնել նաև ինչ մասնաբաժին են իրենք պատրաստ տալ, ինչ հաղորդաբերություն տվյալ պրոյեկտներ ունեն, ավելի մանրամասն ծանոթանաք բիզնես պլաններին եւ այլն։ Այնտեղ նաև կառուցված է մի քանի այլ tool-եր, դրանցից մեկն է online tax calculator, որ կարող եք հասկանալ որպես օտարերկրյա ներդրող ինչ հարկային բեռ կունենաք Հայաստանում ներդրում անելիս եւ այլ բավականին լավ գործիքներ։ Մյուս խնդիրը, որ ֆիքսեցինք, տեսեք, անընդհատ մենք խոսում ենք ու Հայաստանի Սփյուռքի կապի շրջանակում ասվում է, որ մենք չենք ուզում Սփյուռքը դիտարկել որպես բարեգործության աղբյուր։ Այո, մենք ուզում ենք Սփյուռքը դիտարկել, որ փոքր ներդրումներով հնարավոր ինվեստմենտի միջոց։ Բայց երբ սկսեցին կազմակերպություններ հայտնի գալ, որ ուզում էին ստեղծել crowdfunding investment պլատֆորմներ, որտեղ դուք հնարավորություն կունենայիք դիցուք $50, $100 ներդրում անել, բայց ունենալ ոչ թե բարեգործության մոդել, այլ ունենալ դրա դիմաց բաժնեմաս։ Automatic conversion։ Ձեր $50-ը ընկերությունում ինչ-որ մի բաժնեմաս կկազմեր։ Հասկացանք, որ այս կարգավորումները եւս չկան։ Investment Council of Armenia-ով Հայաստանի ներդրումային խորհրդով մենք սկսեցինք այս մասով էլ աշխատել սերտորեն կենտրոնական բանկի հետ, թե ներքին կարգավորումների, թե օրենքների փոփոխության մասով, որպեսզի crowdfunding investment-ը այդպիսի հնարավորություն առհասարակ Հայաստանում լինի։ Ուրախ եմ տեղեկացնել, որ մոտ 4 ամիս առաջ այս մեծ փաթեթը արդեն ընդունվել է։ Այսինքն հիմա հնարավորություն կա ու մենք գիտենք արդեն իսկ մոտ 7 կազմակերպություն, որ մշակում են նմանատիպ պլատֆորմներ, որոնց միջոցով դուք հնարավորություն կունենաք $50, $100, $200 ներդրում անել հայաստանյան տարբեր ընկերությունների մեջ եւ դրա դիմաց ավտոմատ բաժնեմաս ստանալ։ Այսինքն մեր մոտեցումը հիմնական եղել է այնպեսին, որ եթե կա խնդիր, պետք չի խոսել միայն խնդիրներից, որ կա խնդիր։ Պետք է խոսալ նաեւ լուծումներից։ Որովհետև եթե դու մենակ խնդրից ես խոսում, դու դառնում ես միայն խնդրի մի մաս։ Իսկ մենք պետք է լինենք solution-ի մաս։ Այսինքն we shouldn't be a part of problem, we should be a part of solution. That's the vision that we have at Invest in Armenia, that's the vision we have in Investment Council of Armenia. Երրորդ բլոկը, որի վրա հիմա աշխատում ենք ու հատկապես, որ Ուկրաինայի դեպքերը եղան, Սիրիա, Լիբանան եւ այլն, ահագին մեծ հոսք են ունենում Սփյուռքից արտադրական կարողություններ, որոնք ուզում են Հայաստան բերել։ Արտադրական կարողությունները, երբ ուզում են սարքավորումներ, երբ ուզում են Հայաստան բերել, արդեն իսկ իրենց ունեցած իրենց երկրում, եւ չունեն այս մասով ինվոյսներ, մաքսայինում դա խնդիր է առաջացնում։ Redomiciliation-ի մենք կարգավորումներ որպես այդպիսին այս առումով չունենք։ Ու ստիպված кейսեր են լինում, երբ այդ արտադրական բակային մեծ հոսքերը, սարքավորումները սահմանում մնում են up to 4 ամիս, 5 ամիս եւ այլն։ Երբ այս մարդը ուզում է արագ, այսինքն պատերազմ է արտակարգ իրավիճակ է, ուզում է արագ այս տեղափոխումը կատարել։ Ու այս առումով եւս հիմա աշխատում ենք մեծ փաթեթի շուրջ, որ օրենսդրական մակարդակում այս ամենը լուծվի։ Ու կարծում եմ մեր խնդիրները հիմնականում այստեղից են գալիս։ Մենք սիրում ենք քարտեզագրել խնդիրներ, խնդիրներ, որ կան, բայց երբ հարցը հասնում է լուծման, լուծում չենք առաջարկում, լուծումը մյուս թևի վրա ենք թողում։ Կարծում եմ հենց այստեղ է այն բացը, որ պետք է լրացվի, որ երբ խոսում ենք խնդիրների մասին, լուծման մասին նաև խոսենք։ Ու այն բոդիները, այն ինստիտուտները, որ կան Հայաստանում, որոնք այս լուծումները կարող են մշակել ու առաջ տանել, իրանց հետ էլ ավելի սերտորեն պետք է աշխատել, էլ ավելի սերտորեն պետք է համագործակցել։ Կփորձեմ այսքանով ավարտել։ Հովսեփ հետաքրքիր է ասում եք, որ իսկապես պետք է լուծումներու մասին խոսանք քննարկենք, բայց նաև ճիշտ է շատերը ասում են, խնդիրները հիմնական ղեկավարող գործընթացների հետ կապ ունի։
regulatory process, այսպես ասում են, մենք ուզում ենք կան այստեղ հարցեր անընդհատ գալիս են, շնորհակալ եմ, խնդիրներ ունենք, օրինակ այս կարգավորող process-ների հետ bureaucracy-ն շատ դժվար է, կամ ասենք կառավարական անդամների հետ քննարկելը դժվարանում է մեզ համար, որ ինչ որ լուծումներ փորձենք անել, դուք միգուցե սկսեմ Հովսեփ պատասխանեք, բայց Samsung-ի կողմից կուզենամ angel investor-ների հետ կապված նաև լսել, որտեղ invest in Armenia-ի մասին լսեցինք, Finarm-ի մասին լսեցինք, կուզենամ այդտեղ պարոն Ավետյանն ինքը այդտեղ առաջարկի, բայց սկսենք այս լուծումները, ասում ենք, ինչ են լուծումները, ոնց եք դուք անում, որ շրջանցենք այս խնդիրները, իրավաբանական թաշտն է, հարկային թաշտն է, չեմ իմանում, այլ ուրիշ խնդիրներ են, բայց մանավանդ այս կարգավորող process-ների հետ կապված։ Եթե կարելի է հստակ կարճ հագիր սևով պատասխան տանք։ Շատ լավ, տեսեք, կարգավորումները երկու մասի պետք է բաժանենք։ Կարգավորումներ կան, որ Հայաստանը բավականին մրցակցային է։ When it comes to business-ի գրանցում, շատ արագ, zero bureaucracy, բիզնեսը շատ արագ հնարավոր է գրանցել Հայաստանում 20 րոպե։ Ու Հայաստանը մտնում է doing business-ի չափանիշներով top 10-ի մեջ աշխարհում արագության մակարդակով։ Minimum capital requirement չկա, այսինքն 0 դրամով դու կարող ես գնալ բիզնես գրանցել։ Same thing goes to tax authorities. Մեզ մոտ հարկային համակարգը on-line է, բավականին հեշտ է հաշվառում անել եւ այլն։ Բայց հենց հարցը հասնում է ավելի խորքային մեծ բաների, օրինակ ինչի IT-ն շատ հեշտ, որովհետեւ IT-ն պետք չի գործարան կառուցել, հա? IT-ն գալիս է իր թիմով, rent-ը անում business center ու սկսում է աշխատել, այսինքն process-ը բավականին երկար է։ Երբ հարցը հասնում է գործարան բացելու, ինչ որ շինարարության բլոկ մտնելու ու որտեղ կան շինթույլտվություններ, գազի միացում, ջրի միացում, էլեկտրականության միացում, այդտեղ այս regulation-ների խնդիրները սկսում են աճել։ Ավելի է բարդանում հարցը, որովհետև water connection, gas connection, electricity connection սրանք outsourced natural monopoly են, այսինքն մեկը Veolia-ն է, որը ֆրանսիական ընկերություն է, մյուսը Gazprom-ն է հայտնի ու էլեկտրական ցանցերն են, որոնք հայկական են, բայց էլի բարդությունները առաջանում են։ Այս առումով բարդությունների փաթեթը իհարկե կա։ Այս առումով շատ ավելի դժվար է օրենսդրական մակարդակում բաներ փոխել։ Բայց մյուս առումով, մյուս հարցերում, երբ որ bureaucratic level-ների բաներ են լինում, որոնք օրենսդրական մակարդակում հնարավոր է լուծել, մեր կառույցը ինչ է անում։ Investment Council of Armenia-ի անդամներ են 11 ասոցիացիաներ, բիզնես ասոցիացիաներ, որոնք ներկայացնում են ավելի քան 2000 բիզնեսներ ընդհանուր կումուլատիվ։ Իրենք այս խնդիրները բերում են, մեր իրավաբանները, մեր տնտեսագետները այս ամեն ինչի շուրջ աշխատում են, օրենսդրական փաթեթներ են մշակում եւ ներկայացնում են փոխվարչապետի գրասենյակ, վարչապետի գրասենյակ, էկոնոմիկայի նախարարության հետ ենք աշխատում բավականին սեր։ Ու այս ֆորմատով, երբ հստակ բիզնեսից եկավ խնդիր, լուծումը ոչ թե այսպես ընդհանրական նկարագրական լուծում է, այլ կոնկրետ իրավական փաստաթուղթ, ասում ես, սա է մեր օրենսդրական փաթեթը, սա է մեր ռեֆորմի տեսլականը ու մանրամասն գրված։ Նույն կերպ ոնց կգրեր կառավարությունը օրինակ, հա, լեզվի տեսանկյունից։ Այս առումով շատ ավելի հեշտ է աշխատանքը ստացվում, որովհետև իրավաբանը իրավաբանի հետ է խոսում։ Ու այս առումով, երբ նայում ենք մեր 15-ամյա գործունեության ռեկորդները, հա, ունեցել ենք մոտ 25-ից ավելին լայնածավալ բարեփոխումներ։ Այդ թվում IT, tax preferential regime-ը, այդ թվում շրջանառության հարկի համակարգը, լիզինգի ռեֆորմը, ու նաև կարծում եմ շատ կարևոր կլինի վերջում սրա մասին էլ խոսել, վերջերս ընդունված Սփյուռքից Հայաստան տեղափոխվող բարձր որակավորում ունեցող մասնագետների աշխատավարձերի սուբսիդավորումը up to 70%, մինչև 70%, ամսական ոչ ավել քան $4200։ Այս ծրագիրը լինելու է մինչև 2026 թվական, բայց սրա մասին ավելի մանրամասն կխոսենք, որ ավելի երկար չլինի, խոսքը փոխանցեմ Սամսոնին։ Շատ լավ, մի հատ ճշտեմ նախագծի շուրջ այկայի մասին խոսենք, թե ինչ հնարավորություններ կան, տենց էր հարցը։ Դե ես գիտեմ որ օրինակ Հովսեփը եւ Կարենը խոսեցին մի քիչ իրենց ոլորտների հետ կապված նախ կուզենամ շատ կարճով ներկայացեք մի քիչ angel investor-ների մասով ու ինչ լուծումներ դուք դեսելեք օգտագործեք որ շնչացեք այս խնդիրները կամ լուծում գտնեք որտեղ լուծումների մասին խոսում էր Հովսեփը կուզենամ ավելի հստակ պատասխան դուք էլ տաք եթե կարելի է Շնորհակալություն դե մենք 2018-ին սկսեցինք Angel Investor Club of Armenia-ի նախագիծը, որը մեր ներդրողներին, հրեշտակ ներդրողներին հնարավորություն է տալիս ներդրում անել Հայաստանի ստարտափների մեջ, նորարար ստարտափների մեջ մասնավորապես,
2020-ին մենք որոշեցինք, որ շատ ավելի մեծ ջանքեր պետք է դնենք դրա մեջ, որպեսզի ասենց ասեմ Հայաստանի ամենաերևի թե քրիտիկական ոլորտն է, քրիտիկական մասնավոր ոլորտն է, որ պետք է բոլոր առումներով աջակցել։ 2020-ին մենք փորձեցինք դա շատ ավելի մեծ ջանքերով անել պատերազմից հետո, եւս մի հատ ընկեր ունեմ, որը ասում է, թե նախկին սերունդների վրա բաշխել ինչ որ բան արդեն դա կապ չունի, մյուս սերունդների վրա թողել կարող է երկիր չունենանք, նենց որ այս ամեն ինչը մենք պետք է անենք, նենց որ այս պահին բավական մեծ եռանդով մի քանի նախագիծ ենք անում, մի նախագիծը, որը նշեց Լարան եւ Հովսեփն մի քանի բառով նկարագրեց, crowd investing-ի մասին է խոսքը, equity crowdfunding-ի, մենք փորձում ենք այս success story-ն, Հայաստանի success story-ն, որը tech ոլորտն է, մենք փորձում ենք դա հանրայնացնել։ Այսինքն բոլորս կարող ենք մասնակցել ինչ որ փոքր գումարով, $50, $20, $100, որպես ներդրում մեր tech ոլորտի ամենահաջողված ստարտափների մեջ։ Սա շատ բավականին ոչ թե շատ տարբեր բնագավառներում բավականին լավ impact կարող ունենա, հայերեն խոսքը չեմ գտնում, նենց որ այդ առումով ես կարծում եմ բոլորս կարող ենք աջակցել այս ոլորտին, ու այս ոլորտը, որ մեր համար շատ կարևոր է, տեխնոլոգիական է, տարբեր տիպի իր բաներով, թե խնայողությունների վրա, թե ներդրումների վրա, մենք այդ գործիքով, որը վերահսկելու է կենտրոնական բանկի կողմից, դու ուղղակիորեն կարող ես ձևավորել ապագան, այսինքն երբ դու կարող ես ներդրում անել քո այն ստարտափի մեջ, որը դու հավատում ես, ասենց ասեմ, իր թիմին, դու ներդրում ես անում այդ ստարտափի մեջ, որպեսզի ինքը ու ստեղծես այն ապագան, որ այդ կապը շատ հստակ է։ Շատ տարբեր դրական պրինցիպների վրա է հիմնված, բայց եթե եւս հետաքրություն ունեք, կարող եք կապի մեջ լինել մեր հետ եւ մենք եւս կնկարագրենք այդ ամեն ինչը ձեր համար։ Շնորհակալություն։ Շատ կարճ, եթե ունեք։ Ասեմ, որ այս crowdfunding-ի պլատֆորման հետ շատ հետաքրքիր է եւ որպեսզի նաեւ այդ շատ պրակտիկալ բան տամ, մեսիջ տամ, իմ տեղեկություններով արդեն դեկտեմբեր ամսին առաջի պլատֆորմը կլինի, հետեւաբար այն ինչը մենք խոսում ենք շատ ռեալ է եւ շատ աշխատող, այսինքն առաջիկայում դուք կարողանաք այդ տեղ ներդրումներ անել եւ մի քանի բան էլ ասեմ, շատ կարճ մի նախադասությամբ, թե մենք ինչ ենք արել եւ ոնց է Հայաստանում ներդրումներ կատարելով ինչով է շահավետ։ Օրինակ Հայաստանում ֆոնդային բորսայում ցուցակված պարտատոմսերից ստացվող եկամուտները ընդհանրապես հարկերից ազատված են։ Այսինքն դուք կարող եք Հայաստանում բոնդ առնել, ստանալ իր եկամուտը եւ ընդհանրապես հարկ չկա։ Դուք կարող եք Հայաստանում բորսայում ցուցակված ընկերության բաժնետոմս առնել եւ իր դիվիդենդի վրա որևէ հարկ չկա։ Հայաստանի ֆինանսական ծառայությունները ավրացած արժեքի հարկից ազատված են։ Չգիտեմ, մենք էլի գործողություններ ենք արել, որոնք այդքան էական չեն նշելու համար, բայց խոչընդոտ են եւ այդ շուկայում հիմա ասենք այդ խոչընդոտները վերացնելուց հետո ակտիվացել է։ Մի խոսքով Հայաստանում բուրըն գործունեություն կա այս մասով, շատ արագ զարգացում են տեղի ունենում եւ հետեւեք պրակտիկորեն շուկայում մասնակցելու հնարավորություններ կունենաք։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Ես մի հատ հարց ուզում եմ տալ բարոն Դանիելին, որ ժամանած է Ֆրանսիայեն եւ խորհրդի նախագահ է ֆրանսահայերին եւ այստեղ ես կարծեմ իր փորձը շատ կարեւոր է որ բացահայտենք մանավանդ դիալոգի մասին, այս քննարկումները որ կան Հայաստան Սփյուռքի հետ կապված ծեր փորձը հագիր ցևով կարող եք մեզ ներկայացնել ինչ եք տեսել ֆրանսահայերի հետ կապված, ինչ լուծումներ կան կամ ինչ առաջարկներ միգուցե ուղարկել եք մեր պետության Հայաստանի կառավարության եւ ինչ փոփոխություններ դրական փոփոխություններ նկատած եք այս վերջին մի քանի տարիներում ընթացքին։ First of all, we have the experience since professionally speaking, we are in Armenia for more than 30 years, so we know the people in the business, we know the politicians, we know the people in the financial institutions, and we know that we are dealing with very professional people. We are often used to say that it's difficult to do business in Armenia, it's long and so on and so on. We can demonstrate the contrary. We
our Armenian people here, and I repeat that I was the head of Grant Thornton, and we decided to create Grant Thornton in Armenia 30 years ago. We have now 150 people based in Armenia and working in the old CIS countries and even Central Asia. Those people have the great experience of doing business in all the region because most of them, I would say even 99% of our people, are Armenians. And they are used to speak with politicians, with financial institutions, and so on. So we do not intend to give lessons to whoever. What we do is that we roll over our business quite normally with normal people in a normal environment, and it works. So, in other words, the best messages we should give to people who would like to invest in Armenia and to work with Armenians is to do business here as they would do in their own country, and that is what we did at the time. And if you apply here the principles you've got in your country, if you bring the training, the processes, the techniques, and everything which goes along with, it works. So there is no specific message. Do it simple and it works. Շնորհակալություն։ Այստեղ մի քանի հարցեր կան, ունենք մոտավորապես 25 րոպե, փորձեմ ամփոփել որոշ հարցումներ միացնելով։ Միգուցե հարց տամ Գարենին։ Ինչ ոլորտներում են ներդրվելու Սփյուռքի պարտատոմսերը։ Շնորհակալություն, ստեղ ինձ երկու հարց էլ ուղարկել են, բան չգիտեմ, լավ ձեզ փոխանցեմ կամ ես կարդամ, մոտապես դրա մասին է։ Ինչ ոլորտներում են հարցներ պարտատոմսերը եւ ինձ թվում է դրա հետ էր կապված նաեւ հարցը Հայաստանի իրարամերժ կառավարությունները ինչպեսի մոտեցում են ունենալու ձեր առաջարկին եւ ելի թեմայի մասին է թե ինչ գարանտիա կամ երաշխիքներ կան մոտ գործող կապիտալի անվտանգ ու անխոչնդոտ գործունեության համար շատերն են եկել Սփյուռքից բայց սրանք վերադարձել են ՀՀ-ում տեղական հոգեբանության մեջ փոփոխություն նկատում այդ առումով թե ոչ Հիմա ասեմ, որ դրա մասին խոսելուց ասեմ, որ բավականին պատրաստվել ենք եւ նաեւ այս տարվա մարտ ամսին իրականացրել ենք հարցում։ Բավական պրոֆեսիոնալ սոցիոլոգ ենք ներգրավել, շատ բարձր մակարդակի կազմել ենք պրոֆեսիոնալ հարցաշար, 2000-ից ավել տարբեր խավերից բաներ ունենք, ռեսպոնդենտներ ունենք, պատասխանողներ ունենք Եվ ճիշտ ասած շատ դրական է եկել պատասխանները նույնիսկ մեր ակնկալածից եւ այնտեղ մենք հարցրել ենք այսինքն տեսեք ինձ թվում է սա առաջին անգամ է Հայաստանի պատմության մեջ որ Հայաստան եւ Սփյուռք հարաբերությունների մեջ որ երբ որ Հայաստանը ոչ թե գալիս է Սփյուռքին ասում է ինձ էշի բան է պետք այլ գնում հարցնում է ասում է ո՞նց կուզեք որ լինի ու մենք այդ հարցում հենց այդ կոնտեքստով ենք այլ ասենք դուք որտեղ կուզեիք որ ներդրումներ կատարվեր եւ պատասխանները ստացվել են բնականաբար առաջին հորիզոնականը պաշտպանությունն էր, հետո կրթություն, հետո առողջապահություն, դա գյուղատնտեսություն եւ այլն։ Այսինքն առաջնահերթությունները մենք Սփյուռքին ենք հարցնելու, որտեղ է իհարկե կառավարության հետ համատեղեցին կառավարությունն է որոշելու առաջնահերթությունը, բայց հաշվի առնելով Սփյուռքից ստացած արձագանքները։ Երկրորդը ինչ վերաբերում է տարբեր կառավարություններին եւ իրարամերժ լինելուն, այո, այդպեսի խնդիր կա, որ ամեն հաջորդ կառավարությունը ինչ որ ձևով նախընտրում է նախորդների առասները մոռանալ, չգիտեմ, ջնջել նորից սկսել, մենք այդ անդադ այդ շրջապատույտի մեջ ենք։ Հիմա մեր խնդիրը լինելու է նա, լուծումը մեկն է, աշխատել։ Ես դες ասացի նախորդ բանի ժամանակ, որ մենք այդ հարկային օրենսգրքի մեջ փոփոխություններ ենք իրականացրել մեր գործընկերների հետ միասին ազգային ժողովի, իսկ գիտեք կառավարության արձագանքը ոնց էր եղել դրան։ Բացասական։ Մենք նախագիծը սարքել տվել ենք պրոֆեսիոնալ սա բարձր մշակած կառավարությունը բացասական կարծիք է տվել։ Հետևողական աշխատանքներով վերջում ստիպված եղան փոխել իրենց կարծիքը, այդ օրենքը ընդունվեց։ Դրա արդյունքում 2020 թվականից մինչև այսօր դեռ 18 եռապատկվել է պարտատոմսերի ծավալները շուկայում գործող։
Բայց այդ եմ ասում, առաջին արձագանքը եղել է բացասական։ Հիմա էլ մարդիկ կան կառավարությունում, ովքեր այդ diaspora bond-ի պրոյեկտին sense ընդդիմանում են, որովհետև չեն ուզում դրանից գործ անել։ Կառավարությունում պետք է ընդունեն, որ կան նաև ծույլ մարդիկ, որոնք չեն ուզում ոչ մի նոր բան անել, ընդդիմանում են ցանկացած փոփոխություններին, բանը լուծումը մեկն է՝ աշխատել։ Եթե տեսնում ես մարդը շատ է խանգարում, պետք է հանձնես, որ այդ մարդը հեռանա այդ իր պաշտոնից, որովհետև խանգարում է երկրի զարգացմանը։ Մի խոսքով այդպես է լինելու, եւ մենք պետք է ստեղծենք ենթադրում օրենսդրական հիմքերով այնպիսի մեխանիզմ, որը անկախ նայած թե որ կառավարությունը կգա, այդ մեխանիզմը աշխատի։ Դրա վրա է լինելու ուշադրություն, այսինքն ստեղծվելու է մեխանիզմ, որը լինելու է նաև ամերիկյան օրենսդրություն գրանցված ազդագրերի եւ ներդրումային ընկերությունների միջոցով, լինելու է board, որը շատ վստահելի հայրից պետք է բաղկացած լինի աշխարհասփյուր։ Այնպիսի մեխանիզմներ, որոնք անկախ նրանից թե ով է այդ պահին երկրի իշխանությունը, այս մեխանիզմը պետք է անխափան աշխատի։ Այսպես է լինելու մեր մոտեցումը։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ Գարին։ Հաջորդ հարցը ուզում տալ Հովսեփ եւ նաեւ միգուցե Սամվել կարակ պատասխանել այս հարցին։ Որ ոլորտները բիզնեսների Հայաստան կամ Արցախի մեջ հետաքրքիր կլինի ներդրում անել, կամ որ ինդուստրիները պետք է զարգանան։ Միգուցե կարակ սկսել Հովսեփ, հետո Սամսուն կուզենաք պատասխանել։ I'm a bit biased, so I will tell you, invest in technology. This is our most successful sector in Armenia. If you look at the export numbers, it's exponential. It's also, if you look at different developing countries, or even developed countries' progression, competitiveness, productivity, defense, security, everything starts with two things. The first thing that you start with is science, education. The second thing that progresses is technology. So I will tell you, if you want to participate in the success story of Armenian technology, this is the best place to be. Okay. Well, definitely, IT sector is one of the first priorities, but what I like to do is to look at the conditions that Armenia offers and the Armenian legislation offers. With IT, there are very flexible taxation regimes where you'll be fully tax exempt for a while when you are here in Armenia. If you are here with a bigger company with 50 plus people coming to Armenia, again, you'll be reimbursed personal income tax and many more. The second sector would be the agriculture. In Armenia, there is a program for 4 areas. First is intensive orchards, intensive gardens, smart farms, high-tech greenhouses. And for all these programs, you can receive up to 50% reimbursement of your construction costs from the government. So there is a state subsidy for this. And the third one is the renewables. When it comes to renewables, there is the governmental decree of the guaranteed purchase of the energy produced through the renewables. And this is another area where you can consider the investment, especially when it comes to Armenia, where the solar intensity is quite high in comparison with other countries, not only in the region, but in general in Europe as well. So these are the 3 sectors I would mention. Also given their dynamic and growth in the past several years, double-digit growth mainly. Merci, Hofseb. Daniel? On the top of that, and maybe what I'm going to say is not very politically correct, but in the times we are living now, the defense industry is an accelerator for technology and for IT. And I don't know the way to go to that direction, but for sure, if Armenia were able to develop this kind of industry, it would be a really an accelerator for the whole economy and for the security of the country. I'm not speaking for the coming months, but I'm speaking for the coming years, for the coming decades. And let's not forget that the Russian aircrafts, Russian planes, MiG, were created by an Armenian, Mikoyan, for the defense of the Soviet Union. Շնորհակալություն։ Այստեղ հարց ունենք,
Քաղաքացիության հետ կապված, միշտ ասած չեմ ում հարցն է այս հարցը, ցանկացողին, ով կուզենա պատասխանել, քաղաքացիության հետ կապված, այսինքն եթե ներդրողը այստեղ ներդրում ունենա Հայաստանի մեջ, արդյոք իրավունք պետք է տանք քաղաքացիությունը, արդյոք այստեղ անվտանգության խնդիր չի, այստեղ մինչ այդ 3 հոգի տարբեր անձեր այս հարցը բարձրացանել են, եթե կարելի է միգուցե Կարեն պատասխանեք։ Ես այդ հարցին մի քայլ հետ անեմ, նոր հետո մոտենամ սրան, որովհետև մենք հիմա պատրաստել ենք մի նախագիծ, այս դրա մասին չի խոսքը, ուրիշ նախագծի մասին է խոսքը, նաև էլի հաշվի առնելով Իսրայելի փորձը, ընդ որում, ասենց ասեմ, մենք Իսրայելի փորձը որ նայում ենք, ոչ թե վերջում ենք ուղղակի ասում ենք ինքը արել արեք, մենք էլ անենք, լավ կլինի, այլ շատ մանրակրկիտ ուսումնասիրում ենք, թե ինչ են արել, ինչ կոնտեքստում են արել, դա ինչ արդյունք է տվել, եւ այնտեղ տեսեք, մենք երբ որ ասում ենք եկեք հայրենադարձություն ապահովենք Հայաստանում, միշտ պետք է հաշվի առնենք, որ այն մարդիկ, ովքեր Հայաստանից դուրս են ապրում, իրանք պետք է ժամանակավոր հրաժարվեն իրանց կոմֆորտից, գան Հայաստան, որովհետև այստեղ մի քիչ ուրիշ է միջավայրը, քան իրանք արդեն սովորել են։ Իրանք այնտեղ նոր ծանոթություններ են ստեղծել, նոր բիզնես միջավայր կա, հաճախորդների բազա կա, չգիտեմ, ընկերություն, ընկերական շրջապատ կա։ Այդ ամեն ինչը կոմպենսացնելու համար իրանց ինչ-որ խթաններ է պետք։ Որովհետեւ մարդկանց ուղղակի ոչ միայն հայրենասիրական մղումներով ասես վեր կացուարի Հայաստան, այլ ինչ-որ օգուտներ տաս եւ Իսրայելը ինչ արել, շատ կոնկրետ է, այսինքն եթե մարդուն նաեւ տնտեսապես է շահագրգռում, իր մոտ ավելի արագ է ստացվում այդ որոշումը կայացնելը։ Այդ նախագծի մեջ, որը նախնական համաձայնեցված է նաև ֆինանսային նախարարության հետ, դեռ պաշտոնապես շրջանառության մեջ դրած չի, բայց հուսով ենք մոտ ապագայում կդրվի։ Մի քանի բանի մասին է։ Առաջինը, որ տեսեք, մարդը գալիս է Հայաստան, դառնում է Հայաստանի քաղաքացի, դառնում է Հայաստանի հարկային ռեզիդենտ, բայց իր եկամուտի աղբյուրը դրսում է։ Չգիտեմ, ինքը էլի գալիս գնում է, շարունակում է դրսում հաճախորդներ ունենալ, բիզնես անել on-line, չգիտեմ, կամ այլ ձևերով։ Եվ մեր օրենսդրության համաձայն ինքը այդ եկամուտից պետք է հարկվի։ Այստեղ երկու դիլեմա կար, մեկը մենք ասում ենք, որ քո դրսի եկամուտները Հայաստանում չեն հարկվելու, բայց այստեղ վտանգ կար, որ կարող է մեր դիտվեր որպես բան, այսպես ասած tax բան evasion երկիր եւ այլն ընտրանքային մեխանիզմ է մշակվել դրա, որ այդ վճարված հարկերը քեզ հետ կվերադարձվեն։ Այսինքն մեծ հաշվով Հայաստանի Հանրապետությունը շատ կոմֆորտ իրավիճակ է ստեղծելու վերադարձողների համար, ում եկամուտները կշարունակեն դրսում մնալ, այդ եկամուտների մասով կլինի վերադարձ։ Երկրորդը մարդկանց պետք է խրախուսենք, որ ոչ միայն գան դառնան Հայաստանի քաղաքացիներ, այլ իրենց հետ բերեն իրենց բույքը, իրենց միջոցները, իրենց գումարները։ Եվ այդ նախագծի մեջ նաև պետք է, որ եթե գալիս ես եւ եթե բերում ես արտարժույթ, ապա որոշակի ժամանակով, եթե այդ արտարժույթը ներդրված է բանկալում ավանդ, ապա այդ ավանդի դիմաց, երբ որ դու եկամտային հարկ ես վճարում, դա եւս քեզ հետ վերադարձվի։ Այսինքն կունենաս առանց հարկերի միջոցները Հայաստանում ներդնելու հնարավորություն։ Հաջորդը վերաբերում է դրա մասով մենք էլի արել ենք կառավարությունը ովսեփը ներկայացրեց, որ բարձր որակարում ունեցող աշխատողների համար խթաններ կա, այս նախագծով էլ է նախատեսում որոշակի բաներ անել, որ եթե դու գործ ես ընդունում բարձր որակարում ունեցող աշխատողների, որոնց ցանկը սահմանում է կառավարությունը, այնտեղ եկամտակարարքի հետ կապված որոշակի արտոնություն եւս նախատեսում է։ Մի խոսքով սրա մասին իմացեք, եթե կարիք լինի մեր ջանքերը բավարար չլինեն, դուք էլ ճնշումներ գործադրեք այդ մասով մեր կառավարության վրա, որ այդ նախագիծը շուտ անեն։ Իսկ ինչ վերաբերում է գումարով քաղաքացիություն ձեռք բերելուն։ Ամբողջ խնդիրը նրանում է, թե ում ես այդ քաղաքացիությունը շնորհելու։ Այսինքն այդտեղ անվտանգային ընթացակարգեր պետք է լինեն, մարդու background check պետք է արվի եւ այլն եւ այլն։ Հիմա տեսեք, այսօր էլ է շատ բարդ, օրինակ շատ բան բարդ հարց է, թե ով է հայը։ Մարդ, որը ապրում է արաբական երկրներում, ազգանունը հայկականին չի, հայկականի նման չի, անունն էլ գուցե շատ հայկական չի, բայց ասում է, որ ես հայ եմ, ես կնքվել եմ հայական առաքելական եկեղեցում, մենք ինչքան պետք է գնանք, ստուգենք, իր բանը գենետիկ կոդ պետք է բանանենք, տեստ պետք անենք թե բայլն, կամ առաքելական եկեղեցու տեղեկանք պետք է վերցնենք, որ ինքը հայ առաքելական եկեղեցու հետևորդն է։ Իսկ գուցե թե մարդը օրինակ աթեիստ է կամ քրիստոնյա չի, գուցե իրան պետք է մերժենք, չմերժենք։ Մի խոսքով այդպիսի դիլեմաներ կա, այսինքն դա պետք է թողնենք անվտանգային կառույցներին, անվտանգային կառույցները, եթե ասում են, որ այս մարդու հետ խնդիր չկա, ապա ներդրումները ես կարծում եմ պետք է ողջունել լինեն։ Շատ լավ, բայց ես կարծում կուզեմ ավելի ավելացնել, մենք չենք խոսում հիմնական հայերի մասին, այլ օդար, ասենք ես չեմ իմանում, Ուկրաինայից եկած եմ, Հրեաստանից եկած եմ, հայ չեմ,
այստեղ ներդրումանում եմ, ճիշտ եմ հասկացել հարցը, ու այսպես գալիս եմ ու քաղաքացիություն նրվում է այդ ասենք բիզնեսին, անհատին, էսա խոսքը, անվտանգության, երկրի անվտանգության հետ կապված ինչքանով դա ճիշտ է, որ ընդունվի քաղաքացիություն, ով կուզենա պատասխանել կուզենայիք, այո Սամսոն եւ Հովսեփ։ Այս կարծեմ հետո դրանից հետո մի հարց կտամ ու կարծեմ կփորձենք ամփոփել։ Ես կարճ ասեմ, ուղղակի աշխարհում կան երևի մի ձեռի վրա կարաս հաշվես են երկրները, որոնց մոտ ասենց ասեմ ներգաղթը շատ լավ է ստացվում, ինտեգրվում են այդ մարդիկ եւ շատ լավ դրական նաեւ տնտեսական արդյունքներ են ստացվում։ Շատ ժամանակ դրա հետ կապված ռիսկեր կան, սոցիալական social friction-ի հետ կապված էլի։ Նենց որ այդ առումով իմ տեսակետը դա է։ Ենթադրում եմ խոսքը գնում է նոր շրջանառվող նախագծի մասին, որով 150,000 ներդրում անելու դեպքում տրվում է քաղաքացիություն, բայց էլի տեսեք մեր հիմնական խնդիրը մեդիայի տեսանկյունից այն է լինում, որ բավականին կարճ հստակ ինչ-որ մեսիջներ են գնում, ինչ-որ թայթլներ են գնում առանց խորենալու տեխնիկայի մեջ։ Այս նույն սկզբունքով կարող եք մտածել, որ այսօր էլ որևէ խոչընդոտ չկա, որ Ադրբեջանից կամ Թուրքիայից որևէ մեկը գա ներդրում անի Հայաստան։ Բայց առհասարակ երբ որ ներդրում ես անում, այն փաստաթղթերը, որ դու ներկայացնում ես, կան անդրություն լինի, դա քաղաքացիություն լինի, դա եւ այլն, կան կանոնակարգեր, որով հստակ ամրագրվում է, որ եթե X մարդը Ադրբեջանի քաղաքացի է կամ Թուրքիայի քաղաքացի է, ԱԱԾ-ն հավելյալ ստուգումներ է անում։ Ու միջև այդ green light-ը այդտեղ չլինի, դու չես կարող քո բիզնեսը միջև վերջ գրանցել, այսինքն ներդրումը վերջնականացնել։ Պատկերացրեցիք, այսինքն եթե X1-ը դիցուկ ենթադրենք Թուրքիայից X1-ը եկել է ուզում է Հայաստանում 150,000 ներդրում անի, ստանա դրա դիմաց անձնագիր, գրանցելու ժամանակ, հենց բիզնեսը գրանցելու ներդրում անելու ժամանակ, արդեն իսկ իր գործը գնալու է ԱԱԾ։ ԱԱԾ-ն National Security of Armenia։ Ու եթե այդտեղ green light-ը չլինի, հետևաբար ներդրումը չի լինի եւ բիզնեսը վերջնական գրանցումը չի ստանա, եթե դա չլինի, դա նշանակում է, որ ինքը քաղաքացիություն եւս չի կարող ստանալ։ Այսինքն իմ խորհուրդը էլի հորդորը խորհուրդը այն է, որ երբ մենք խոսում ենք նմանատիպ sensitive նախագծերից, իհարկե երկու ստեկ է, հա, այսինքն կառավարությունը մաքսիմում պետք է անի, որ մաքսիմալ ճիշտ հասցնի այն մեսիջները, որ հիմա ես հասցրեցի, չնայած ես կառավարությունից չեմ։ Մյուս կողմից էլ պետք է մաքսիմալ հասարակ այսպես A to B տարբերակով չնայել, որովհետև հավատացեք, այդ process-ը բավականին միջև ինչ-որ օրենքի նախագիծ մշակում է, բավական երկար ընթացք է ստանում։ Քննարկվում է տարբեր իրավաբանների հետ, տարբեր ընկերությունների հետ, տարբեր մարդկանց հետ ու նոր գալիս է վերջնական իր տեսքի։ Երևի թե այսքանը։ Շատ լավ, շնորհակալություն։ Բարոն Դանիել, միգուցե կրնակ, չեմ իմանում, եթե այդ ծեր խորհրդի կամ ասենք ֆրանսահայերի մոտ այս հարցը կա, բայց Սփյուռքի հետ կապված մտավախություն չի կա, որ այստեղ capital mass-ի հետ խնդիր կա։ Ներդրում ունենք անելիք Հայաստան, բայց դաղանդների պակաս կա։ Ինչ կմտածեք, ես չեմ ուզում միայն պարոն Դանիելը պատասխանի իհարկե, միգուցե մեր մնացած մասնակիցներն կարան այստեղ պատասխան տալ։ Missing talent այսպես որ կա, ինչ պետք է արվի։ Եվ եթե կմտահոգությունը ինչ կանեիք դուք։ First of all, let me say that it's not a specific Armenian issue, it's a worldwide issue, and I would say that there was the world before the pandemic and the world after the pandemic, and there is everywhere a lack of talents. Let me try to identify again practical steps to improve the situation. Recruitment, training, the senior people, and national policy. As far as the recruitment is concerned, I think that great efforts have to be made in terms of recruitment, the reputation of the firm, the challenge that we can offer to the people. Do no longer speak about career because young people are not interested in career, but let's speak about projects they can roll over in a company. Those are the new arguments that you can develop in order to recruit good people. And when I say good talents, good people, in Armenia there are such
massive demography of good people. The second point is about the training. In this area as well, training has to be changed. People are expecting personal trainings and no longer global courses. They need to have peer training and no longer courses, people coming from outside and giving overall training. And we also need to contemplate the peer training and the senior training the younger, and the younger training the senior. And it would be also a solution for the third practical step, is that to keep the senior people longer in the companies. Senior people are maybe a bit more expensive, but they are more productive. And senior people has to be trained by the younger one, because the younger ones bring the technology, bring the new ways of working, okay? And the older one, the senior one, have the habit of doing the business. So there is a good complementarity between the generation, which should be helpful for the companies, for the enterprises. And the last step, if I may say so, is the national policy in terms of keeping the good people in the country. So have slow down the exit of young people and encourage the inbound policy so that the good people remain in the country. Շնորհակալություն։ Վերջին հարցս ես սիրում եմ այսպիսի հարցեր տալ, rapid fire ասում են, rapid fire այսինքն արագ ինչ-որ մեկ բառով կամ մեկ նախատեսումով պետք է ինչ-որ պատասխան տանք, ելնելով որ այս քակատնաժողովը բավականին կարևոր է մեզ համար, կուտա հնարավորություն ոչ թե միայն գիսենք մեր փորձը կամ քաղաքապարներ փոխանակել, այն նպատակն է, որ հնարավորություն տալ գառուցողական գործողություններ եւ action, այսպես կարողանանք մտածել ինչ ռազմավարություն պետք է մենք առաջարկենք, ու իհարկե այս քակատնաժողովի կազմակերպիչները վստահ վերջը կամփոփեն, մեր նպատակը այստեղ, քանի որ դուք կաք, մեկ բառով կամ ասենք մի նախատեսությունով կասեք ձեզ համար առաջնահերթությունը ինչ է, Հայաստանը ինչ պետք է ցերնարկե կարճ ժամանակահատվածում, որ ներդրումները եւ տնտեսական զարգացումը ապահովի։ Կարճ սկսենք միգուցե Հովսեփ, այսպես քնանք, հետո շարունակենք։ Կարծում եմ գաղտնաժողովի ամենակարևոր կետերից մեկն է, որ բոլորս այստեղ, որով ովքեր ներգրաված են տարբեր նախաձեռնություններ, տարբեր բաներ անելով, այս նախաձեռնությունները հասցնեն audience-ին, թե ինչ հնարավորություններ կան Հայաստանում, որովհետև ցավոք PR-ի առումով մի քիչ կաղում ենք իրականում։ Շատերը չգիտեն սրա մասին։ Հիմա մենք ընդունել ենք օրինակ բարձր որակավորում ունեցող մասնագետների ներգրավման ծրագիրը, որով յուրաքանչյուրը կարող է Հայաստան տեղափոխվել, Հայաստանում աշխատել եւ ստանալ ձեր աշխատավարձի subsidy up to 70%, up to $4,200 per month, որտեվ էլի միշտ ստանում ենք Սփյուռքից այս հստակ մեսեջը, հա, որ մենք high rent պետքա վճարենք, մենք այստեղ պետքա ինտեգրման շատ ավելի մեծ ծախսեր ունենանք, եւ սա դեռ առաջին քայլն է։ Մեր խնդիրը այն է, որ այս բոլոր ամենը ինչ անում ենք, կարողանանք ճիշտ հասցնել տեղ, for people to know about this. We don't have the resources to fly to LA, to Moscow, to Beirut, to Tel Aviv, to many countries to meet with people and tell this to the people. We try to do it through our networks, but this is not enough. This is what it matters. Because each of you is a multiplier. Each of you will tell others. Also the embassies, I agree, but each of you is a bigger multiplier than the embassies, unfortunately. Ամեն մեկը եթե 2-3 հոգու սրա մասին ասեք ու հետաքրքրությունը ծավալվի, սա շատ գլոբալ մեծ ծրագիր կլինի հայրենադարձության։ Հավելյալ ինֆորմացիան կարող եք տեսնել talent.icarmenia.am, որը գործարկվելու է նոյեմբերի 3-ից։ Դեռ available չի նոյեմբերի 3-ից talent.icarmenia.am. You can check there the eligibility, how to move, who are the eligible people, businesses, etc. So this will be my main message, to be in track with each other. Այսօրվա գագաթաժողովի հենց այդ բովանդակությանը համահունչ է լինելու իմ եզրակացությունը։ Իսկ մենք պետք է իրար հետ շատ խոսենք
իրարից պետք է ավելի շատ տեղեկացված լինենք, իրար հոգսերով ավելի շատ պետք է ապրենք, այսինքն մենք պետք է ունենանք ոչ թե սփյուռք, որը ապրում է իր հոգսերով եւ ժամանակ առ ժամանակ հայկական նորությունները նայում, այլ ամենօրյա կտրվածքով ներգրաված է Հայաստանի կյանքին։ Գոնե իր ներդրումներով, իր տնտեսական հետաքրքրվածությամբ, եթե ցանկություն ունի գալիս Հայաստանում աշխատում է, օգտվում է այդ պետական աջակցության ծրագրերից, մի խոսքով իրար հետ պետք է շատ խոսենք եւ ինձ թվում է պետք է դադարենք ցանկացած հնարավորության մեջ ռիսկեր տեսնելուց։ Հակառակը պետք է նոր հնարավորությունների մեջ տեսնել նոր հաջողության գրավական։ Օրինակ, չգիտեմ, այդ 150,000 դոլարանոց պրոյեկտի հետ կապված, օրինակ ինչի չենք մտածում, որ դա շատ լավ առիթ է տեղեկատվություն հավաքելու ամբողջ աշխարհից ավելի ակտիվ եւ ավելի մոբիլ մարդկանց, ովքեր շատ բարձր որակավորում ունեն եւ փնտրում են մի հատ լավ երկիր, որտեղ գանք ապրեն եւ կունենան այդ երկրի անձնագիրը ամբողջ աշխարհում շատ ավելի հանգիստ ճամփորդելու համար։ Ինչ ենք մենք անդադ մտածում, որ այդ հնարավորությունը մեզ տալու է բաներ, հավելյալ ռիսկեր։ Եկեք մի քիչ մեծ մտածենք։ Շնորհակալություն։ So I'd say that there's a lot of very good work done on the talent and sciences initiatives in Armenia. So I think that leaves a very good impact on the long run. And I think there are several tools that have been discussed today that you can actually leverage and participate in. So make sure you're aware of what's going on in Armenia, what are the success stories, what are the companies that are doing well, and there are plenty of tools right now being developed for you to participate and actually, share the profitability of these success stories. I would conclude a bit differently, if I may. So, I would say Armenia is a normal country. It's a very normal country with bright people, and I'm saying that not to flatter whoever, but it's based on my experience with my colleagues here. Okay, and for so many years, I've only met bright people. So, Armenia is normal country, bright people. And we've got some principles, and I think that can be generally spread. The first principle is that serious business is not a club, and we are here not to make leisure, but we are here to make business. So serious business is not a club. It has to be a win-win process, a win for the investors, win for the employees, so a win-win process. And eventually it has to be a profitable business. Business is not a charity. Daniel Kurtyan, Samson Avedian, Karen Zakarian, Hovsep Patvaganyan, շատ շնորհակալ եմ, որ այսօր եկաք, շնորհակալություն ձեզ։ Պանելային քննարկման հարգելի մասնակիցներ, շնորհակալություն ենք հայտնում բովանդակալից քննարկման համար։ Գագաթնաժողովի հարգարժան մասնակիցներ եւ հյուրեր, հայտարարում ենք սուրճի ընդմիջում, խնդրում ենք 15 րոպեից 17:45 րոպեին լինել այստեղ երկրորդ սրահում, քանի որ պատիվ ունենք այստեղ հյուրընկալելու Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին, ով ներկայացնելու է Հայաստանի արտաքին քաղաքականության հիմնահարցերը։ Խնդրում ենք 15 րոպեից վերադառնալ սրահ։ Ladies and gentlemen, we have break 15 minutes. Thank you.